Երորդ մաս 12 կանոն, որոնց կատարումը թույլ է տալիս մարդկանց հակել ձեր տեսակետին։ գլուխ առաջին Վիճաբանության ժամանակ հաղթողներ չեն լինում։ Պատերազմի ավարտից անմիջապես հետո մի անգամ 3 օրյան Լոնդոնում ես չափազանց արժեքավոր դաս ստացա։ Այդ ժամանակ ես սր Ռոս Միթի մենեջերն էի։ Պատերազմի ժամանակ Ռոսը Պաղեստինում մարտնչած 🇦🇺🇦🇺🇦🇺🇦🇺🇦🇺🇦🇺🇦🇺🇦🇺🇦🇺🇦🇺🇦🇺🇦🇺🇦🇺🇦🇺🇦🇺🇦🇺🇦🇺🇦🇺🇦🇺🇦🇺🇦🇺🇦🇺🇦🇺🇦🇺🇦🇺🇦🇺🇦🇺🇦🇺🇦🇺🇦🇺🇦🇺🇦🇺🇦🇺🇦🇺🇦🇺🇦🇺🇦🇺🇦🇺🇦🇺🇦🇺🇦🇺🇦🇺🇦🇺🇦🇺🇦🇺🇦🇺🇦🇺🇦🇺🇦🇺🇦🇺🇦🇺🇦🇺🇦🇺🇦🇺🇦🇺🇦🇺🇦🇺🇦🇺🇦🇺🇦🇺🇦🇺🇦🇺🇦🇺🇦🇺🇦🇺🇦🇺🇦🇺🇦🇺🇦🇺🇦🇺🇦🇺🇦🇺🇦🇺🇦🇺🇦🇺🇦🇺🇦🇺🇦🇺🇦🇺🇦🇺🇦🇺🇦🇺🇦🇺🇦🇺🇦🇺🇦 Բրիտանական կայսրության Լինդբերգը։ Մի երեկո ես ներկայ էի Սր Ռոսի patwin թվող ճաշկերույթին, եւ ճաշի ժամանակ ինձ սեղանակի ծած պատմեց հետեւյալ մեջբերման վրա հիմնված մի զվարճալի պատմություն։ Աստվածությունն ավարտին է հասցնում մեր ձեռնարկները, անկախ մեր որոշումներից։ Պատմողը նշեց, որ այդ մեջբերումն աստվածաշնչից է։ Նա սխալվում էր։ Ես դասույք գիտեի, ես դասույք գիտեի։ Այդտեղ չնչին տարակույս անգամ չեր կարող լինել։ Եվ դրա համար էլ ձգտելով սեփական նշանակակալիության դիտակցությունս ամրապնդել եւ ցույց տալ ինք գերազանցությունը։ Ինքս ինձ նշանակեցի անկոճ եւ անցանկալի դատավոր, անհրաժեշտ համարելով ուղղել նրա սխալը։ Վերջինս համարորեն իրենները բնդում։ Ինչ Շեքսպիրից չի կարող պատահել։ Անհեթեթություն է։ Այդ մեջբերումն աստվածաշնչից է։ Եվ ինքը դա հաստատ գիտի։ Նա նստել էր իմ աչք կողմում, իսկ ձախում վաղեմի իմ բարեկam Ֆրանկ Հեմոնդներ։ Հեմոնդը երկար տարիներ զբաղվել էր Շեքսպիրի ուսումնասիրությամբ։ Այդ պատճառով էլ patmoghը եւ ես պայմանավորվեցինք այդ հարցի լուծումը հանձնել Հեմոնդին։ Վերջինս ուշադրությամբ լսեց մեզ, səխմեց վոդկës եւ ասաց. «Դե, դուք սխալվում եք։ Այդ պարոնն իրավացի է։ Մեջբերում նիսկապես աստվածաշնչից է»։ Երեկոյան երբ մենք միասին տուն էինք վերադառնում, Հեմոնդին ասացի. Ֆրանկ, չէ՞ որ դու գիտեիր, որ այդ մեջբերումը Շեքսպիրից է։ «Դե իհարկե», - պատասխանեց նա։ Համլետ, 5-րդ գործողություն, 2-րդ պատկեր։ «Բայց մենք թանկագին դել, տոնական երեկոյի հյուրեր ենք։ Ինչու ապացուցել մարդուն, որ նա իրավացիչ է։ Մի թե դա կստիպի նրան Ձեզ լավ վերաբերվել։ Ինչու նրան հնարավորություն չտալ փրկելու իր հեղինակությունը» նա ձեր կարծիքը չէր հարցնում նա դրա կարիքը չուներ ուրեմն ինչու վիճել նրա հետ միշտ խուսափեք սուր անկյուններից միշտ խուսափեք սուր անկյուններից այն մարդը որ ասել է այս խոսքերը արդեն կենթանի չէ բայց ինձ տված նրա դասը պահպանել է իս գործնեությունը ոչ մի քիվ օրս այդ դասն ինձ համար չափազանց անրաժեշտ էր որովհետև ես անուղելի վիճող եմ Պատանեկության տարիներին Վիճումը եղբորսը ցանկացած առիթով։ Կոլեջում ուսումնասիրեց դրամաբանություն եւ փաստարկման արվեստ եւ մասնակցեցի բանավեճի մրցույթների։ Ավելի ուշ Նյու Յորքում ես դասավանդում եի բանավիճելու փաստարկումներ օգտագործելու արհեստը եւ միաժամանակ որքան էլ ամոթալի է այդ խոստովանելը, պատրաստվում եի այդ հարցերի վերաբերյալ գիրք գրել։ Այդ ժամանակից իվեր ես լսել եւ քննադատական վերլուծության եմ ենթարկել հազարավոր բանավեճային ելույթներ ինքս եմ դրանց մասնակցել եւ հետեւել նրանց արդյունքներին Այդ ամենի հետևանքով եկա այն եզրակացության, որ աշխարհում գոյություն ունի վեճում հաղթելու միայն մի միջոց մի մի Դա նրանից խուսափելն է խուսափեք վեճերից ինչպես կաշխատակ ֆրկվել երկրաշարժից կամ բոժոշավոր ոցի հետ հանդիպումից 10-ը վեցից 9-ն ավարտվում է նրանով, որ մասնակիցներից յուրաքանչյուրը առաջվանից ավելի շատ է համոզվում իր բացարձակ իրավացիության մեջ։ Վիճաբանության ժամանակ հաղթողներ չեն լինում։ Չեն լինում, որովհետև եթե, եթե դուք վիճում եք, պարտվել եք, նշանակում է պարտվել եք, իսկ եթե հաղթել եք, ապա նույնպես պարտվել եք։ Ինչու՞։ Ենթադրենք, թե դուք հաղթանակ եք տարել 0% հանդեպ, ջարդուփշուր եք արել նրա փաստարկները եւ ապացուցել որնա քэлքը գլխին չէ։ Հետո ի՞նչ։ Դուք ձես հյանալի կզգաք, իսկ նա դուք ստիպել եք նրան զգալ ծեր ģերազանցությունը, դուք վիրավորել եք նրա ինքնասիրությունը։ Նա կվշտանա ձեր հաղթանակով, բայց չէ որ մարդը, որին համոզել են հակառակ իր կամքի, նույնիսկ ակամա չի հրաժարվի իր կարծիքից։ Penn Mutual Life Insurance Company-ի ապահովագրական ընկերությունը իր գործակալների համար հաստատել է մի խիստ կանոն միջիջեկ Վաճառելու իսկական արվեստը վեճում չի կայանում այն նույն իսկ հերրավոր ճևով վեճ չի հիշեցնում այդ ճևով մարդուն համոզել անհնարին է ահա ձեզ մի օրինակ մի քանի տարի առաջ իմ խմբերից մեկն ընդունուեց Պատրիկ Օհեյը անունով գրվարար մի իրլանդացի նա քիչ կրթված մարդ էր բայց որքան էր սիրում վեճերի մեջ մտնել ժամանակին նա աշխատել էր որպես վարորդ եւ եկել էր ինձ մոտ որովհետև անհաջող կերպով փորձում է զբաղվել բեռնատար ավտոմեքենաների առևտրով։ Նրան տված մի քանի հարցերի միջոցով ես parzացի այն փաստը, որ նա մշտապես վիճում է հատկապես նրանց հետ, ում հետ աշխատում է առևտուրանել եւ վերջիներիս դรามադրում է իջ դեմ։ Եթե պոտենցիալ գնորդը որևէ անհարգալից բաներ ասում պատի առաջարկած բեռնատարների մասին, նա մոլ է գնում է, եւ անմիջապես հարցակվում գնորդի վրա։ Այդ օրերին večeri ժամանակ հաճախ վերջին խոսքը պատ ներ ասում։ Հետագայում նա ինձ ասաց։ Որևէ մեկի առանձնասենյակից դուրս գալիս հաճախ ինքս ինձ ասում եմ՝ «Դե, ես ցույց տվեցի այդ տիպին»։ Ճիշտ է, նրան մերկացրի, բայց դրա փոխարեն ոչինչ չվաճառեցի։ Իմ առաջին խնդիրը ոչ թե այն էր, որ Պատրիկ Օհերիին լավ խոսել սովորեցնեմ, նախ անրաժեշտ էր սովորեցնել ձեռնպահ մնալ խոսակցություններից եւ խուսափել բանավեճերից։ Ներկայումս Ohayre-ը Նյու Յորքի Time Mister Company ֆիրմայի լավագույն արբտրական դորցակալներից է։ Ինչպես հաջողվեց նրան հասնել այդ բանին։ Ահա թե ինչ է պատմում այդ մասին ինքը։ Այժմ եթե մտնում եմ գնորթի առանձնասենյակ եւ նա ասում է. «Ինչ, হুইթիան Բեռնատար, դա ամբետք բան է։ Ես այն ծրիել չեմ վերցնի։ Ես պատրաստվում եմ գնել այսինչ Բեռնատարը»։ Ես պատասխանում եմ. «Լսեք, բարեկամս»։ Այնինչ բեռնատարը լավ մեքենա է։ Եթե դուք գնեք այնինչ բեռնատարը, չեք սխալվի։ Այդ բեռնատարները պատրաստվում են մի հիանալի ֆիրմայի կողմից եւ վաճառվում են լավ մարդկանց միջոցով։ Այդ ժամանակ նա ոչինչ չունի ասելու, վիճելու առիթ չկա։ Եթե նա հայտարարում է, որ այնինչ բեռնատարը ամենալավ մեքենան է, իսկ ես հաստատում եմ, որ դա հենց այդպես է, նա ստիպված է կանգ առնել։ Նա չի կարող ամբողջ օրը կրկնել, որ դա ամենալավ մեքենան է։ Եթե ես նրա հետ համաձայնեմ։ Այնուհետև մենք դա դարում ենք խոսել այն ինչի մասին, եւ ես սկսում եմ պատմել UI-ան բեռնատարների արժանիքների մասին։ Մի ժամանակ այդպեսի փոխադարձ հայհոյանք նինց կատաղեցնում էր։ Ես սկսում էի վիճել, անդիմա խոսել այն ինչի բեռնատարների արժանիքներին, եւ որքան շատ էի հայհոյում նրանց, այնքան ավելի շատ էր գովաբանում վերջիններին իմ պոտենցիալ գնորդը, իսկ որքան շատ էր ինքը նրանց գովաբանում, այնքան ավելի շատ էր ինքն իրեն հավատում։ Իմ մրցակցի արտադրանքի արժանինքների մեջ։ Այժմ երբ եմ նայում, ապշում եմ, թե ինչպես է ինձ ընդհանրապես հաջողվել որևէ բան վաջողրել։ Ես երկար տարիներ եմ vaťնել վիճաբանությունների ու քռիվների վրա։ Հիմա բերանս փაკիտակ եմ ողում, դա փոխհատուցվում է։ Ձեր իմաստուն Բեն Ֆրանկլին ասում է. եթե վիճում եք, գրգռվում եւ հակաճառվում, դուք երբեմն կարող եք հաղթանակ տանել, սակայն այդ հաղթանակը անիմաստ կլինի։ Կանզի դուք երբեք ձերք չեք ների ձեր հակառակորդի բարեհաճությունը։ Այդ պատճառով ինքներդ որոշեք թե ինչ կնախընտրեք՝ ձևական ցուսադրական հաղթանակ թե բարեհաճ վերաբերմունք։ Իմիև նույն ժամանակ եւ մեկին եւ մյուսին հասնելը հազվադեպ է հաջողվում։ Բոստոն տրենսկոպիտ ամսագրում միանգամ տպագրվա ծեր բազմիմաստ մի բանաստեղծություն։ Աստհանցի մարմինն Ուլիամ Ջ-ի Սեփական անձի իրավացիության կրկոտ պաշտպանի իրավացիերնա թե անիրավ մահն ամենևին այդ հաշվիչառով Դուք կարող եք իրավացի լինել բացարձակորեն իրավացի ապացուցելով ձեր տեսակետը սակայն զրուցակցին համոզելու ձեր բոլոր փորձերը հավանաբար կմնան նույնքան անիմաստ որքան եթե դուք սխալված լինեիք Ուիլյամ Ջ Մակադոն Ուդրո Վիլսոնի վարչակազմում ֆինանսների նախարար ընդումեր որ իր բազմամյա ակտիվ քաղաքական գործնեության շնորհիվ նա յուրացրեց, որ անկիշտ մարդուն հաղթել փաստարկների օկնությամբ հնարավոր չէ։ Անկիշտ մարդուն դա չափազանց մեğ է ասած։ Պարոն Մակադու ինփորցնասում է, որ խոսքային մենը մարդում ցանկացած մարդու անկախ նրա մտավոր զարգացումից գրեթե անհնար է ստիպել փոխել իր կարծիքը։ Օրինակ Եկամտահարքի գծով խորհրդատու Ֆրեդերիկսը Փարսոնսը Մի ամբողջ ժամվիջում եւ հակառակվում էր պետական հարկային տեսչի հետ։ Խոսքը 9000 դոլար գումարի մասին էր։ Փարսոնսը պնդում էր, որ այդ 9000-ը աստորեն Անհուսալի պետք է, որը երբեք իրեն չի վերադարձվի, եւ որ այդ գումարը պետք չէ հարկիտակ դնել։ Անհուսալի պարտք, ինչպես չէ, անդիմացավ տեսուչը։ Հարկը պետք է վճարվի։ Տեսուչը սառնարյուն մեծամիտ եւ համար մարդ էր, ավելացրեց Փարսոնսը պորապունքների ժամանակ շարադրելով այդ պատմությունը նրանք ղելքի ելելու եւ փաստերով համոզելու փորձերը ժամանակի զուр կորուստ էին որքան շատ էին քիջում այնքան ավելի էր համառում այդ ժամանակ ես որոշեցի խուսափել հետագավետ ճերից թեմա փոխել եւ նրան որովե հاجելի բան ասել եւ ես ասացի մտածել է պետք դա շատ ճնջին հարց է իսկապես կարեւոր եւ դժվար խնդիրների համեմատությամբ որոնք դուք ստիպված եք լինում լուծել Ես ինքս ուսումնասիրել եմ հարկային խնդիրները, սակայն իմ գիտելիքները ստացել եմ գրքերից, իսկ ձերը հիմնված են անմիջական գործնական փորձերի վրա։ Ժամանակ առ ժամանակ ես ափսոսում եմ, որ իմ աշխատանքը նման չէ զերին։ Ես շատ բան կսովորեի։ Իմ յուրաքանչյուր բառն անկեղծ էր։ Այդ ժամանակ տեսուչը باسکաթորի մեջ ուղվեց։ Հետ ընկավ եւ սկսեց մանրամասնորեն խոսել իր աշխատանքի մասին եւ իր մերկացած ճարպի քարնախությունների մասին։ Հետ զտե նրա տոնը դարձավ բարեկամական եւ շուտով նա արդեն ինձ իր երեխաների մասին էր պատմում։ Գնալիս նա հայտնեց, որ դեռ կմտածի ինձ գործերի մասին եւ մի քանի օր հետո ինձ կհայտնի իր որոշումը։ 3 ժամ անց նա եկավ ինձ մոտ գրասենյակ եւ հայտնեց, որ որոշել է թողնել իմ հարկային հայտարարությունը հենց այն տեսքով ինչպես որ հանձնելեմ այդ հարկային տեսուչը հանդես բերեց ամենասովորական մարդկային ցուլություններից մեկը նրան անհրաժեշտ էր ձերբերել սեփական նշանակալիության զգացում եւ քանի դեռ Փարսոնը նրա հետ վիճում է նա ուներ այդպիսի զգացողություն հաստատելով իր հեղինակությունը անառարկելի հայտարարությունների օкնությամբ բայց հենց որ նրա նշանակալիությունը ճանաչում ստացավ վեճն ավարտվեց Եվ նա հնարավորություն ունեցավ անկեղծորեն խոսելու սեփական անձի մասին, ինչպես նաև կարեկցանք եւ բարիացկամություն ցուցաբերելու։ Նապոլեոնի պալատական շքախմբի գլխավոր սպասավոր Կոնստանտը Ժոզեֆինայի հետ հաճախ բիլիարդեր խաղում։ Իր հիշողություններ նապոլեոնի անձնական կյանքից գրքի առաջին հատորում Կոնստանն ասում է. «Չնայած ես vad չէի խաղում, բայց ինձ միշտ հաջողվում էր նրան հնարավորություն տալ ինձ հաղթել»։ Որնան չափ դուր է գալիս վերջինիս։ Եկեք խորապես յուրացնենք կոնստանտի մեծտված ծմախដասը։ Թույլ տանք մեր այցելուներին, սիրելիներին, ամուսիններին եւ կանանց հախտել այն մանր վեճերում, որոնք կարող են ցակել մեր միջև։ Բուդդան ասել է. Ադելությունը կարելի է վերջտակ ոչ թե ադելությամբ, այլ միայն սիրով։ Իսկ թյուրիմացությունը վերջտակ կարելի է ոչ թե վիճաբանությամբ, այլ միայն ակտով դիվանագիտությամբ, բարիացկամությամբ եւ զրուցակցի տեսակետը հասկանալու կարետցական ճկտմամբ։ Լինկոլնը մի անգամ հանդիմանաց երիտասարդ Միսպայի այնբանի համար, որ նա ուժեղ ընթարվել էր ընկերոջ հետ։ «Ոչ մի մարդ, որ համակված է իր ընտունակությունը լավագույն ձևով օգտագործելու որոշումով,» - ասաց Լինկոլնը։ «Չի կարող անձնական веճերի վրա ժամանակ վատնել։ Բայց առավելևս նա չի կարող իրեն թույլ տալ տանել այդպիսի վեճերի հետևանքները, որոնք առաջացնում են տրամադրության անկում եւ ինքնատիրապետման կորուստ։ Զիճեք այն լուրջ բաներում, որոնցից դուք եւ ձեր հակառակորդը օգտվում եք կատարելապես հավասար իրավունքներով։ Եվ զիճեք մանր բաներում։ Նույնիսկ եթե դուք լիովին իրավացի եք։ Ավելի լավ է ճանապարհ զիճեք շանը, քան Պնդելով սեփական իրավացիությունը թույլ տակ, որնա կծի ձեզ։ Նույնիսկ եթե սپانեկշանը միևնույն է, մի է կծածը կմնա։ Այս պիսով առաջին կանոնն այսպիսին է։ Վճյում հաղթելու միակ միջոցը նրանից խուսափելն է։ Գլուխ 2։ Թշնամիներ զարգբերելու ստույգ միջոց։ Ինչպես խուսափել դրանից։ Սպիտակ տանը եղած տարիներին Թեոդոր Ռոզเวลտը մի անգամ խոստովանեց, որ եթե ինքը 100 դեպքերից 75-ն իրավացի լիներ, Ապա դրանից ավելի լավ բան չեր ցանկանա։ Եթե դա այն առավելագույնն է, որ կարող է հուսալ 20-րդ դարի ամենաvastakavor մարդկանցից մեկը, ապա ինչ կարելի ասել ինձ մասին։ Եթե կարող եք վստահ լինել ձեր արթարացիության մեջ թե կուզի եւ 100 դեպքից 55-ում, ապա կարող եք հաստատվել Wall Street-ում 1 միլիոն դոլար vastakել, ձեզ համար զբոսանավ գնել եւ ամուսնանալ երկチュհու հետ։ Ես գեթե վստահ չեք ձեր արդարացիության մեջ նույնիսկ 100 դեպքից 55-ում, ապա ինչու պետք է ուրիշներին ասենք, որ նրանք իրավացի չեն։ Դուք կարող եք մարդուն հասկացնել, որ նա իրավացի չէ հայացքով, ինտոնացիայով կամ որևէ շարժումով ոչ պակաս բերջախոս կերպով, որքան բառերով։ Սակայն եթե նրան ասում եք, որ իրավացի չէ, ապա դրանով կստիպեք արդյոք նրան համաձայնել ձեզ հետ։ Երբեք Քանի որ դուք ուղակի հարված հասցրիկ նրա բանականությունը, նրա ողջամտությանը, նրա ինքնասիրությանը եւ ցեփական արժանապատվության զգացմանը։ Դա Միային պատասխան հարված հասցնելու, բայց ոչ բոլորովին կարծիքը փոխելու ցանկություն կառաջացնի։ Դրանից հետո կարող եք նրա գլխին <th>Պլատոնի կամ Իմանուել Կանտի ողջ դրամաբանությունը, սակայն համոզել նրան ձեզ չի հաջողվի, քանի որ վիրավորելեք Երբեք ձեր խոսքը մի սկսեք հետեւյալ հայտարարությամբ։ Ես ձեզ կապացուցեմ այս եւ այն։ Դա ވާտ է։ Դա հավասարազոր է նրան, եթե ասեք. ես ձեզնից ավելի խելացի եմ։ Ես պատրաստվում եմ ձեզ ինչ որ բան ասել եւ ստիպել, որ փոխեք ձեր կարծիքը։ Դա մարտահրավեր է։ Դա ձեր զրուցակցի մոտ առաջացնում է ներքին դիմադրություն։ Եվ ձեզ հետ մարտընչելու ցանկություն, ինչեվ ձեր վեճը սկսել է։ Մարդկանց համոզելը դժվար է նույնիսկ ամենաբարենպաստ պայմաններում։ Ուրեմն ինչու ավելոր դժվարություններ ստեղծել, ինչու իրեն դնել ոչ շահավետ դրության մեջ։ Եթե մկադրվել եք ինչ-որ բան ապացուցել, թող այդ մասին ոչ ողջ չի մնա։ Արեք դա այնքան նրբորեն, այնքան wrapperElետորեն, որ ոչ ոք այդ չզգա։ Մարդկանց պետք է սովորեցնել այնպես, ասες նրանց չեք սովորեցնում։ Եվ անծանոթ բաները պետք է նրանց մատուցել մռածվածների նման։ Lord Chesterfield-ը մի անգամ ասաց իր wort-un. Եղիր ուրիշներից իմաստուն, եթե կարող ես, բայց մի՛ ասա նրանց այդ մասին։ Ներկայումս ես, ես արդեն չեմ հավատում գրել թե ոչինչի ինչին հավատում էի 20 տարի առաջ, եթե չհաշվենք բազմապատկման աղյուսակը, բայց դրան եմ սկսում ասկացել, երբ կարդում եմ Einstein-ի մասին։ Եվս 20 տարի անց ես հնարավոր է որ չհավատամ նրան, ինչ գրել եմ այս գրքում։ Իմայս արդեն ոչ մի բանում այնքան համոզված չեմ, ինչպես համոզված է Յանցիալում։ Սոկրատեսը հաճախ էր ատենքի իրաշակերտերին ասում. Ես միայն այն գիտեմ, որ ոչինչ չգիտեմ։ Այսպես ուրեմն, ես չեմ կարող ಊհալ, որ Սոկրատեսից ավելի խելացի կլինեմ։ Դրա համար էլ դաթարել եմ մարդկանց ասել, որ նրանք իրավացի չեն, եւ գտնում եմ, որ այդ պիսի ցորցալակերպը արդարացնում է իրեն։ Եթե մեկնո՞ւմ եկը հայտարարություն է անում, որը դուք սխալ եք համարում, այո, նույնիսկ եթե գիտեք, որ այն սխալ է, ապա ավելի լավ չի լինի սկսել այսպես։ Ո՞վ կմտածեր։ Իսկ ես այդպես էի կարծում։ Հնարավոր է, որ ես սխալվում եմ։ Ինձ հետ դա հաճախ է պատահում։ Իսկ եթե սխալվում եմ, ուզում եմ որ ինձ ուղեն։ Եկեք ստուգենք փաստերը։ Այն քիչի արտահայտությունները ինչ քիչ են, հնարավոր է որ ես սխալվում եմ։ Ինձ հետ դա հաճախ է պատահում։ Եկեք ստուգենք փաստերը, ունենում են մոգական, տարածյորեն մոգական ազդեցություն։ Աշխարհում ոչ ոք երբեք չի առարկի, եթե դուք ասեք։ Հնարավոր է, որ ես սխալվում եմ։ Եկեք ստուգենք փաստերը։ Հենց այդպես էլ վարվում են գիտնականները։ Մի անգամ հարցազրույց էի վարում Ստեֆանոսի հայտնի հետազոտողի եւ գիտնականի հետ, որը 11 տարի ապրել էր Բևերային շրջանում եւ 6 տարի սնվել էր բացառապես մսով եւ ջրով։ Նա ինձ պատմում էր իր մի դիտական փորձի մասին, եւ ես հարցրի թե դրանով նա ինչ է փորձում ապացուցել։ Ես երբեք չեմ ողանա նրա պատասխանը։ Նա ասաց. Գիտնականը երբեք չի փորձում որևէ բան ապացուցել։ Նա ճանոում է միայն փաստերը նշել։ Դուք կցանկանայիք գիտականօրեն մտածել։ Այնպես չէ, ուրեմն այսպես։ Այդանել ձեզ ոչ ոք չի խանգարում, բացի հենց Ձեզնից։ Դուք երբեք դա ճիշտ իրավիճակի մեջ չեք ընկնի, եթե ընդունեք, ոչ կարող եք սխալվել։ Այս պիսով դուք վերջ կտակ վիճաբանությանը եւ կդրթեք ձեր զրուցակցին լինել ոչ պակաս անաչար, անկեղծ եւ անվողակալ, քան դուք ինքներդ եք։ Նա ցանկություն կունենա ընդունել, որ ինքը նույնպես կարող է սխալվել։ Եթե դուք հաստատ գիտեք, որ տվյալ անձնավորությունն իրավացի չէ եւ ուղակիորեն ասեք նրան այդ մասին, ապա ինչ տեղի կունենա։ Թույլ տվեք ^{**} բերել հետեwiąլ կոնկրետ օրինակը։ Վերջերս Նյու Յորքի յելիտասարդ փաստաբան Սն յելույթեր ունենում բավական լուրջ գործերում։ Lyst Garden-ն ընդեմ Fleet Corporation-ի ԱՄՆ-ի Գերագույն դատարանի նիստում խոսքը դրամական մեծ գումարի եւ իրավաբանական կարեւոր հարցի մասին էր։ Նրա յելույթի ժամանակ Գերագույն դատարանի անդամներից մեկը հարցրեց. Հայցային վաղեմության օրենքը Ծովակալություներում նախատեսում է 6 տարվա ժամկետ։ Ճիշտ է։ Սեն կանգ առավ Մի րոպե նայեց դատարանի անդամներին, իսկ հետո կտրուկ ասաց. Ձեր է ժանապատվություն։ Ծովակալությունում հայցային վաղեմության մասին օրենք չկա։ Դատարանն օրություն դիրեց։ Հիշում է Սեն պատմելով այդ դեպքի մասին Սույն գրքի հեղինակի խմբերից մեկին։ Ջերմաստիճանը դահլիճում ընկավ, կարծես թե ոչև զրո։ Ես իրավացի էի։ Դատարաննի անցա մսխալվել էր, և ես նրան այդ մասին ասացի։ Բայց արդյոք դա նրան բարեկամաբար դรามա դրեց։ Ոչ։ Ես հիմա էլ կարծում եմ, որ օręնքն իմ կողմն էր։ Գիտեմ նաև, որ Ելույթը ունենում ավելի լավ, քան երբևիցի անցյալում։ Բայց դատարանին համոզել ինքս չհաջողվեց։ Ես սարսափելի սխալ թույլ տվեցի շատ փորձառու հանրաճանաչ մարդուն ասելով որ նա իրավացի չէ։ Միայն քչերն են տրամաբանորեն մտածում։ Մենք մեծ մասամբ կողմնապահ ենք նախադրամադրված, վարակված կարծիքներով, խանդով, կասկածամտությամբ, վախով, նախանձով եւ գոռոզամտությամբ։ Եվ քաղաքացիների շատերը չեն ցանկանում փոխել իրենց կարծիքը կրոնի, իրենց սանրվածքի, կոմունիզմի եւ քլարկ գեյբի մասին։ Այդ պատճառով էլ եթե դուք հակում ունեք մարդկանց ասելու որ իրենք իրավացի չեն։ Խնդրեմ ամեն առավոտ նախաճաշից առաջ ծնկաչոք կարդացեք պրոֆեսոր Հարվի Ռոբինսոնի ճափազանց ուսանելի մտածողության ձևավորումը գրքից ներոհիշյալ քաղվածքը։ Երբեմն պատահում է, որ մենք փոխում ենք մեր կարծիքն առանց որևէ դիմադրության կամ ուժեղապրումների։ Բայց բավական է, ինչ որ մեկը մեզ ասի, որ իրավացի չեն ան միջապես վրթովում ու գազազում ենք մենք չափազանց ամփույթ ենք մեր համաձայնությունների ձևավորման հարցում բայց հենց որ ինչ որ մեկը փորձում է դրանք մեզնից խլել համակվում ենք դրանց հանդեպ չարթարացված բռն насиրով բոլորովին ակնհայտ է որ մենք համար թանկ են ոչ թե իրենք գաղապաժները այլ մեր ինքնասիրությունը որին վտանգ է որ սպառնում ինբարը կենցաղային գործերում ամենակարևոր բառն է և իմաստության հիմունքները պատվիրում են ինչպես հարկն է հաշվի ନստել նրա հետ։ Այն ունի նույն ուժը, եթե ասելիս լինենք իմ ճաշը, իմ շունը, իմ տունը կամ թե իմ հայրը, իմ երկիրը, իմ ժամացույցը սխալ է աշխատում, կամ որ ո՞ր մեքենան մաշված է, այլ նաև այն հաստատումից, որ մեր պատկերացումները մարսի ջրանցկերի էպիկետ անվան արտասանության Սալիցիլա թթվի բուժական հատկությունների կամ Սարագոնի թակավորության ժամանակաշրջանի մասին վերանայման կարիք են զգում։ Մենք ցանկանում ենք շարունակել հավատալ այն բանին, ինչը սովոր ենք ընդունել որպես իրականություն, եւ դժգոհությունը, որն առաջացնում է մեզ մոտ զավարված ցանկացած կարծիքի արդարացիությունը կaskացելուց, դրդում է մեզ փնտրել ամենտեսակ արդարացումներ դրանից կարճելու համար։ Արդյունքում մեր այսպես կոչված հիմնավորումը Հังում է փաստերի որոնման, որում ես ույլ կտա հետագայում նույնպես հավատալ նրան, ինչին հավատում ենք ներկայումս։ Մի անգամ ես տան ներքին ձևավորումամբ զբաղվող մի նկարչի պատվիրեցի՝ տանս համար ծանր վարակույրներ։ Երբ հաշի վստացա, շունչես կտրվեց։ Մի քանի օր հետո ինձ աիցելեց ինքնoverlineկամոհիներից մեկը, որն ուշադրություն դարձրեց վարակույրների վրա։ Երբ գնի մասին ասացի, նա ցայնի հանդիսավոր տոնով բացականչեց։ Ինչ Դա սարսափելի է։ Ոախենում եմ, որ նա ձեզ կողոպտել է։ Ճիշտ է։ Այո, նա ճիշտ ասաց։ Բայց ոչ քչերն էլ սիրում իրենց համար դਹਾճ ճշմարտությունը։ Այդ պատճառով էլ ես, ինչպես Հատուկ եմարթուն, փորձեցի պաշտպանվել։ Եվ հայտարարեցի, որ ամենալավ բանը միշտ չէ, որ մեզ վրա ամենից էժանը նստում, եւ որ միշտ հնարավոր չէ հուսալ բարձրորակ գեղարվեստական արտադրանք ստանալ էժանագին ապրանքների խանութների գնով։ Եվ այլն եւ այլն եւ այլն։ Հաջորդ օրն ինձ մոտ անցավ մեկ այլ բարեկամուհի, հիացավ ինձ ورا քույրներով, բրնկվեց ոգևորությամբ եւ ափսոսանք հայտնեց, որ չի կարող իրեն թույլ տալ գնել այդཔսի հիանալի արվեստի ստեղծագործություններ իստան համար։ Այս անգամ ինձ վերաբերմունքը բոլորովին այլ էր։ «Դա ճիշտն ասած», - ասացի ես, «ինքս էլ չեմ կարող ինձ թույլ տալ։ Ես շատ թանկ եմ վճարել եւ ափսոսում եմ, որ պատվիրել եմ»։ Երբ մենք իրավացի չենք, կարող ենք ինքներս մեզ խոստովանել այդ։ Իսկ եթե մեզ մտենան նրբորեն եւ պատշաճ կերպով, ապա ընդունակ ենք դա խոստովանել նայեւ ուրիշներին եւ հպարտանալ մեր անկեղծությամբ եւ լայն հայացքներով։ Բայց միայն ոչ այն դեպքում, երբ որևէ մեկ ուժով աշխատում է մեր կերագրaphոգը խցկել դժվարամարս փաստ։ Որացիոս Գրիլին, քաղաքացիական պատերազմի ժամանակաշրջանի ամենահայտնի ամերիկյան հրատարակիչը, կտրականապես դեմ էր Լինկոլնի քաղաքականությանը նա գտնում էր, որ փաստերի, ծաղրի ու վիրավորանքների օկնությամբ կարող է ստիպել Լինկոլնին համաձայնել իր հետ նա այդ անողոք պայքարը վարում էր ամսե ամիս տարեց տարի հենց նա գրեց ճար խայթող ծաղրական հոդվածը լի ፕրեզիդենտի հանդեպ անձնական հարցակումներով նույն այն երեկոյան երբ վերջինիս գնդակահարեց բութը բայց արդյոք այդ մարդը ճարութիամբ ստիպեց Լինկոլնին համաձայնել Գրիլլիի հետ։ Բոլորովին էլ ոչ։ Ցաղը եւ վիրավորանքները երբեք դրան չեն հասցնում։ Եթե ցանկանում եք հրաշալի խորհուրդներ ստանալ, թե ինչպես վարվել մարդկանց հետ եւ կատարելագործել ձեր անձնական հատկությունները, կարդացեք երբևիցե գրված ամենահետաքրքիր կյանքի պատմություններից մեկը՝ Բենջամին Ֆրանկլինի ինքնակենսագրականը, ամերիկյան քաղաքանական դասական ստեղծագործություններից մեկը։ Վերցրեք այդ գիրքը հանրային գրադարանից կամ գնեք գրախանութներից։ Իր կենսագրության մեջ Բենջամին Ֆրանկլինը պատմում է թե ինչպես է հաղթահարել վիճելու սարսափելի սովորությունները եւ դարձել Ամերիկայի պատմության մեջ ամենահեղինակավոր, հարգված եւ դիվանագետ մարդկանցից մեկը։ Մի անգամ, երբ Բեն Ֆրանկլինը դեռ ամփորձ պատանի էր, ինն անգերից մեկը նրան տարավ մի կողմ եւ անխնա հայոյեց ասելով մի քանի######################################################################################################################################################################################################################################################## Ահա թե մտավորապես ինչ ասած նրան։ Բեն, դու անտանելի ես։ Քո կարծիքները յուրաքանչյուրի մասին, ովքեզ հետ չի համաձայնվում, վիրավորական բնույթ են գրում։ Դրանք այնքան թանկ են նստում, որ այլևս ոչ ոք դրանցով չի հետաքրքրվում։ Անկերներդ համոզված են, որ առանց քեզ ավելի հաճելի են անցկացնում ժամանակը։ Դու այնքան բան գիտես, որ ոչ ոք մի նոր բան չի կարող հայտնել քեզ։ Ասենք ոչ ոք չի կարող փորձի, որովհետև դա կհանգեցնի միայն անհարմարության եւ մեծ ջանքեր կպահանջի։ Եվ դրա համար էլ հազիվ թե երբևէ դու ավելին իմանաս, քան գիտես հիմա, իսկ դու շատ քիչ բան գիտես։ Աին թե Բեն Ֆրանկլին ինչպես ընթունեց այդ դաշան հանդիմանությունը, նրա մասին ինձ հայտնի է ամենահրաշալի փաստերից մեկը։ Դա արդեն բավական հասուն եւ խելացի էր հասկանալու համար լսածի ամբողջ արդարացիությունը եւ զգալու, որ իրեն կարող են սփանել անհաջողություններն ու հեղինակության կորուստը։ եւ նա 180 աստիճանով շրջվեց։ Անհապաղ փոխեց մարդկանց այդ վարվելու իր մեծամիտ անհանդուրժելի վարվելակերպը։ Ես ինձ համար օրենք դարձի։ Գրում է Ֆրանկլինը Ոուսապել ուրիշների կարծիքներին ուղագիորեն հակառակվելուց ինչպես նաև սեփական տեսակետի ինքնավստահ պաշտպանությունից։ Ես նույնիսկ արկելեցի ինձ օգտագործել սույգ կարծիք հայտնելով որևէ բար կամ արտահայտություն, օրինակ՝ իհարկե, անկասկած եւ այլն։ Դրանց փոխարեն ես օգտագործում եի այնպիսի արտահայտություններ, ինչպիսիք են. յենթադրում եմ, վախենում եմ, կարծում եմ, կամ ինձ այդպես է թվում։ Երբ ուրիշներն ինչ-որ բան էին ըտնում, որն ինձ չէր թվում, ես ինձ զրկում էի կտրուկ հակադարրելու եւ այդ ըտտնման անհեթեթությունն անմիջապես ցույց տալու հաճույքից։ Բայց ինքս էլ ինը պատասխանը սկսում է այն դիտողությամբ, որ որոշակի պայմաններում եւ իրադրություններում այդ կարծիքը ճիշտ կլիներ, բայց տվյալ դեպքում, ինձ թվում է, կամ ես կարծում եմ, դա ճիշտ չէ եւ այլն։ Շոտով ես համոզվեցի այս նոր վարվելակերպի առավելություններում։ Իմ զրույցներ նորիչների հետ դարձան ավելի հաճելի։ Սեփական մտքերն արտահայտելու համեստ վարվելակերպը հանգեցնում էր այն բանին, որ դրանք ավելի շուտ էին ընդունվում եւ ավելի քիչ առարկություններ էին առաջացնում։ Եթե պարզվում էր, որ я սխալ եմ, դա ինձ քիչ էր վշտացնում, եթե ես իրավացիա էի լինում։ Ինձ համար հեշտ էր լինում համոզել ուրիշերին հրաժարվել սխալներից եւ მიანալ իմ տեսակետին։ Եվ այդ վարվելակերպը, որին ես սկզբում բռնի կերպով ինձ վարժեցրի, հակառակին բնական հակմանը, ի վերջո ինձ համար դարձավ թեթև եւ այնքան սովորական, որ վերջին 50 տարվա ընթացքում ոչ ոք չէր լսել, որ ին բերանից դուրս թրչի որևէ անառարկելի բندում։ Կարծում եմ, որ իմ այդ սովորությունը ին բնորոշ գծից ազնվությունից հետո, ես ամենից շատ պարտական եմ նրանով, որ իմ հայրենակիցներն այդքան վաղ սկսեցին հաշվի նստել իմ կարծիքի հետ։ Երբ առաջարկեցի ստեղծել նոր հիմնարկություններ կամ փոխել հները։ Ինչպես նաև բարտական եմ իմ ազդեցությունը հասարակական խորհուրդներում, երբ դարձա նրանց անդամը։ Կանի որ ես vat ոչ վերջախոս ռետորեի դժվարությամբ էի բարը ընտրում, խոսում էի ոչ այնքան ճիշտ, եւ չնայած այդ ամենին, անց էի կացնում իմ տեսակետը։ Որքանով են իրարելի Բեն Ֆրանկլինի եղանակները գործնական հարաբերություններում։ Վերցնենք երկու օրինակ։ F. J. Mahon-in 114 Liberty Street, New York, վաճառում է Nawthamath երկների առևտրի համար հատուկ ցարկավորում։ Նա պատվեր ստացավ Long Island-ի իր խոշոր գնորդին առաքելու համար, ներկայաց្វեցին եւ Հավանության ארժանացան աշխատանքային գծագրերը, եւ ցարկավորումն արդեն արտադրության փուլում էր, երբ անկարծ տհաճ բամպատահեց։ Գնորդը քննարկել էր ցորցարքը իր բարեկամների հետ եւ դրանք սկսել էին վերջինիս հավատացնել, որ ինքը լուրջ սխալ է թույլ տալիս։ Նրան իբրս տալիս են ինչ որ անպետք բան։ Առաչարկվող սարքավորումն իբր չափազանց լայն է, չափազանց կարճ եւ այլն եւ այլն։ Բարեկամները նրա գլուխն այնքան տարան, ինչեւ որ նա կատաղեց։ Զանգահարելով մահոնեին, գնորդը երթվեց, որ իր համար պատրաստված սարքավորումը չի ընդունի։ Ես ամեն ինչ մանրամասնորեն ծուգել էի եւ հաստատ գիտեի, որ մենք իրավացի ենք։ Հայտարարեց մահոնին պատմելով այդ դեպքի մասին։ Ինց հայտնի էր նաեւ, որ ոչ ոք ինքը, իմ ինք գնորդը, ոչ էլ նրա բարեկամները գաղափար չունեն, թե ինչի մասին են խոսում, բայց ես հասկացա, որ դա նրան ասելը վտանգավոր կլիներ։ Ես գնացի Long Island նրան հանդիպելու, եւ երբ նաս մտա նրա առանձնասենյակը, նա տեղից վեր ցատկեց, եւ արագ ինչ որ բան ասելով ուղվեց իմ կողմը։ Նա ինքան բորբոքված էր, որ մի ժամանակ բրոնզկներ thapiարում հայ այյումեր ինձ եւ իմ սարկավորումը իր խոսքն այսպես ավարտելով եւ ինչ եք մտադիր անել այս կապակցությամբ ես շատ հագիստ պատասխանեցի որ կանեմ այն ամենը ինչ ինքը կասի քանի որ դրա համար պետք է վճարեք դուք ուրեմն անկասկած պետք է ստանաք այն ինչ ուզում եք սակայն ովerve մեկը պետք է իր վրա վերցնի պատկանությունները եթե դուք ըմբնում եք որ իրավացի եք ավելի քmez գծագրերը եւ չնայած մենք ձեր պատվերների վրա 2000 դոլար արդեն ծախսել ենք մենք այն չեղյալ կհայտարարենք մենք պատրաստ են կորցնելու եւս 2000 դոլար որպիսի բավարարենք ձեր պահանջները բայց ես դες պետք է նախազգուշացնեմ որ եթե կատարենք պատվեր նույնպես ինչպես ըստ մնդում եկ դուք ապա ստիպված կլինեք հետևանքի պատասխանատվությունը ձեր վրա վերցնել իսկ եթե դուք թույլ տաք աշխատանքը շարունակել այնպես ինչպես մենք ենք որոշել որը մեզ առաջվանաման ճիշտ է թվում Ապա պատասխանատվությունը կընկնի մեզ վրա։ Այդ պահին նա արդեն հังստացել էր, եւ իվերչո ասաց. «Լավ, շարունակեք։ Բայց եթե որևէ բան այնպես չլինի, ապա Աստված ձեզ օգնական»։ Ամեն ինչ եղավ այնպես, ինչպես պետք էր, եւ նա արդեն մեզ խոստացավ այդ սեզոնում երկու խումբ նմանատիպ սրկավորուն պատվիրել։ Երբ այդ մարդը վիրավորում էր ինձ Քթիշտակ բրոնզ քերթապահարում եւ ասում որ ես իմ գործը չգիտեմ ինձ անհրաժեշտ էր իմի ^{*} իմ ամբողջ ինքնատիրապետում որբիսի չվիճեի նրա հետ եւ չփորձեի արթարանալ Ես կարիք զգացի մեծ ինքնատիրապետման եւ այն փոխատուցվեց Եթե նրան հայտարարեի որ ինքը իրավացի չէ եւ հետը վեճի բռնվեի դրան անխուսափելի օրենքը հետևեր դատավորության դահաճ ապրումների դրամական վնասների եւ խոշոր գնորթի գորուստ Այո Ես համոզված եմ, որ անիմաստ է մարդուն ասել, որ ինքն իրավացի չէ։ Վերցնենք մեկ այլ օրինակ, բայց հիշենք, որ դեպքերը, որ ես նկարագրում եմ, չափազանց բնորոշ են նաև հազարավոր այլ մարդկանց։ Նյու Յորքյան Garden U Taylor Lampy Company-ի ֆիրմայի առևտրական գործակալ RV Կորուլին Խոստովանել է որ կյանքում շատ բան տեսած անտարանյութի տեսուչներին տարիներ շարունակ ծնդել էր, որ նրանք սխալվում են։ Night-ը վեճերից դուրս էր գալիս հաղթանակած, բայց դա ոչ մի լավ բանի չեր հանգեցնում։ Քանի որ այդ տեսոջները, ասած Kroll-ին, նման են բեйсбоլի մրցումների դատավորներին, բավական է որ որոշում ընդունեն եւ արդեն դրանից երբեք չեն հրաժարվի։ Kroll-ին հասկացավ, որ ֆիրման կորցնում է հազարավոր դոլարներ այն վեճերի պատճառով, որոնցից ինքը դուրս է գալիս հաղթանակած։ Այդ պատճառով, երբ նա մասնակցում էր իմ դասընթացներին, որոշեց փոխել գործելակերպը եւ հրաժարվել վեճերից եւ ինչպեսին եղավ հետեվանքը ահա այն դեպքը որ նա պատմեց իր խմբի գործընկերերին մի անգամ առավոտյան իմ առանձնասենյակում հնչեց հրախոսի զանգը մի տակացած բորբոքված մարդ ինձ ասաց որ մեր ուղարկած անտարանյութը իրենց գործարանի համար բոլորովին պատանի չէ նրա ֆիրման հայտնեց նա դա դարձել է բեռնաթափումը Եվ պահանջել էր, որ իրենց պահեստից անհապաղ հետ վերցնեն ամբողջ անտառանյութը։ Երբ վագոնը մոտավորապես 25% ով բեռնաթափված էր, ֆիրմայի տեսուչը հայտարարեց, որ դրա ворակը 55% ով նորմայից ցածր է։ Նման բaragաներուն ֆիրման հրաժարվում է դա հետ ընդունելուց։ Ես անմիջապես ուղևորվեցի գործարան, ճանապարհին մտածելով, ինչպես լավագույն ճեվով դուրս գալ այդ վեճերից։ Այդպիսի դեպքերում սովորաբար ես հենվում եի փայտի տեսակի որոշման կանոնների վրա եւ անձնական փորձի ու անտարանյութի մասնագետների գիտելիքների հիմնան վրա, ջանում եի՝ մյուս կողմի ներկայացուցչին համոզել, որ մեր առակացյոթը հաստորեն համապատասխանում է իր տեսակին եւ որ նա ճիշտ չի մեկնաբանում նշված կանոնները։ Սակայն ես որոշեցի կիրառել այս դասընթացում իմ յուրացած skզբունքները։ Գործարան գալով տեսա, որ գնումներով զբաղված գործակալը եւ անտարանյութի տեսուչը նողկալիօրեն են տրամադրված, պատրաստ են վիճելու եւ իրենցը պնդելու։ Մենք մոտեցանք բեռնաթափվող վագոններին եւ ես խնդրեցի նրանց շարունակել բեռնաթափումը, որովհետեւ տեսնեմ, թե ինչպես են գնում գործերը։ Միաժամանակ դες չին խնդրեցի խոտանված նյութը անմիջապես դնել մի կողմի վրա, ինչպես որ նա այդ անում էր ոչ միշտ իմ գալը, իսկ լավ էր դասավորել առանձին։ Բուրո ժամանակ նրան հետևելով ես հասկացա, որ նա իսկապես չափազանց խստորան է գնահատում նյութի վորակը, եւ ճիշտ չի մեկնաբանում համապատասխան կանոնները։ Հերթե հասավ Սպիտակ Սոջուն, իսկ ես գիտեի, որ այդ տեսուչը Փայտի ամուր տեսակների գիտակ է, բայց Սպիտակ Սոջու հարցում անիրազեկ է եւ անփորձ։ Իմիջայլոց Սպիտակ Սոջին հենց իմ մասնագիտությունն էր, բայց արդյոք ես հակադրվեցի անտարանյութի տեսակավորման նրա մոտեցմանը։ Բնավ ոչ Ես շարունակեցի հետևել աշխատանքին եւ զգուշորեն դեղեցա, թե ինչու է ինքը այս կամանգերանը համարում անօրակ։ Ես ոչ մի անգամ չակնարկեցի, որ ինքն իրավացի չէ, այլ ըտնում էի, որ իմ հարցերի միակ նպատակն է parzel, թե հատկապես ինչ է անհրաժեշտ ֆիրմային, որովհետեւ հետագայում կարողանանք ճշտորեն կատարել նրա պահանջները։ Բարեկամական տոնով եւ համագործակցության պատրաստականությամբ նրան հարցեր տալով, շարունակ ըտնելով, որ ինքն իրավացի է երբ մի կողմը դնում այն գերանները, որոնք իր կարծիքով չեն համապատասխանում իրենց նշանակությանը, հասա այն բանին, որ նա փապկեց եւ լարվացությունը մեր հարաբերություններում հետዘտե չկացավ։ Ժամանակ առ ժամանակ իմ կողմից զուշորեն արված ակնարկները նրան ներշնչեցին, որ իր մերժած որոշյութերը աստորեն հենց այն տեսակի էին, որ ֆիրման պատվիրել էր եւ որ նրա պահանջների բավարարման համար անհրաժեշտ էր ավելի շանկարժեք տեսակ։ Սակայն ես ինձ զգույշ էի ըպահում, որpիսի նա չմտածի թե այդ ինձ համար կարևոր խնդիր է։ Աստիճանաբար նրա դրամատրությունն ամբողջովին փոխվեց։ Վերջապես նա ինձ խոստովանեց, որ ինքը Սպիտակ Սոճու հարցում այնքան էլ իրազեկ չէ և սկսեց վագոններից բեռնաթափվող յուրաքանչյուր գերանի մասին ինձ հետ խորթակցել։ Ես նրան բացատրեցի, թե ինչու է այս կամայքերանը համապատասխանում բնորոշ փաստերում նշված տեսակին բայց առաջվապես ըմբում էի, որ մենք չենք ցանկանում, որ ինքը դրանք ընդունի, եթե դա չի համապատասխանում ֆիրմայի պահանջներին։ Դրա հետևանքով նա հասավ այնպիսի վիճակի, որ ամեն անգամ գերանը խոտանված նյութերի հետ դնելիս իրեն մեղավոր էր զգում։ Վերջի վերջնונה հասկացավ, որ սխալվել է հենց ֆիրման, պատվիրելով ոչ այնքան բարձրորակ տեսակ, քան իրենց անհրաժեշտ էր։ Գործն ավարտվեց նրանով, որ իմ գնալուց հետո նա զննեց ամբողջ անտառանյութը եւ ամբողջովին ընդունեց այն, իսկ մենք ստացանք պատվերի ամբողջ գումարի չափով checks: Այդեն հենց այս դեպքում մի փոքր նրբանկատությունն եւ վճռականությունը ուրիշինչ ասելու որ նա իրավացի չէ: Փրկեցին իմ ընկերության 150 դոլար արժ երն գումարը, իսկ լավ հարաբերությունները, որ ես կարողացա այդ պիսով պահպանել, ընդհանրապես անհնարին է գնահատել: Իմիջայելոց այս գլխում ես ոչ մի հայտնագործություն չեմ կատարում։ Դեռ 1900-ամյակ առաջ Հիսուս Քրիստոսն ասել է. «Թշնամիներիդ հետ արակ հasztվիր»։ Այլ խոսքով ասած՝ «Mi viðջեք ձեր գնորթի ամուսնու կամ հակառակորդի հետ։ Նրան մի ասեք, որ իրավացիչ է։ Մի ստիպեք նրան սաստիկ լարվել, այլ մի փոքր դիվանագետ եղեք»։ Քրիստոսից 2200 տարի առաջ Եգիպտական ծեր pharaoh ախտոյը իր ворթուն իմաստուն խորուրդ տվեց. Խորուրդ, որը խիստ անհրաժեշտ է նայev այսօր. 4000 տարի առաջ ախտոյը մի առիթով գինարբուկների միջև ընկած ընտմիճմանը ասել է. Եղիր դիվանագետ, դա քեզ կոգնի հասնել քո ուզածին։ Այս պիսով, եթե ցանկանում ես որևէ մեկին հակել ձեր տեսակետին, կատարեք երկրորդ կանոնը հարգանքով վերաբերվեք ձեր զրուցակցի կարծիքին գլուխ 3 եթե իրավացի չեք ընդունեք ես ապրում եմ մեծ նյու յորքի գրեթե աշխարհագրական կենտրոնում այնուամենայնիվ իմ տնից ընդամենը 1 ռոպեի հեռավորության վրա ողպանվել է կուսական անտարի միշերտ որտեղ գտնան է սպիտակույնով փրփրակալում են մոշի թփերը որտեղ ապրում եւ իրենց زاխուկներին են մեծացնում սքյուրիկները Եվ որտեղ մոլախոտերը հասնում են այնպիսի բարձրության, որ կարող են թակցնել անցնող ձիուն։ Այդ ձերկջ դիպած հատվածը կրում է անտարապուրակ անունը, եւ դա իսկապես անտար է, որն արտագնից հավանաբար քիչ է փոխվել այն օրվանից, երբ Կոլումբոսը հայտնաբերել է Ամերիկան։ Ես հաճախ եմ այստեղ զբոսնում Ռեքսի ին փոքրիկ ቦստոնյան բուլդոգի հետ։ Դա բարիաց կամ անվնաս շուն է։ Եվ քանի որ հազվադեպ են գովerve մեկին հանդիպում ուրակում, Ես Ռեքսին տանում եմ առանց վզափոկի եւ դնճկալի։ Մի անգամ մենք դեմ առ դեմ հանդիպեցինք էթյալ ոստիկանի, որի ձերքերը տարածի օրենքով էին գալիս իր իշխանությունը ցույց տալու համար։ Ինչու եք քույր տալիս այդ շանը վազել այգում առանց դնճկալի եւ վզափոկի։ Սկսեց ինձ նկատողություն անել ոստիկանը։ Ինչ է։ Չգիտե՞ք, որ դա օրենքով արգելված է։ Գիտեմ։ Մեղ պատասխանեցի ես։ Բայց չեի կարծում, որ նա այստեղ կարող է որևէ վնաս տալ։ Դուք չեիք կարծում, դուք չեիք կարծում։ Շունը կարող է սքյուր հոշոտել կամ երեխայի գցել։ Այս անգամ ես դեզ բաց եմ թողնում, բայց եթե նորից տեսնեմ այդ շան այստեղ առանց դնճկալի եւ վզափոկի, դուք ստիպված կլինեք դատավորին բացատրություն տալ։ Ես հնազանդորեն խոստացա չխախտել կարգը։ Եվ ես չեի խախտում մի վորոս ժամանակ, բայց Ռեքսը Ինչպես եւ ես, դնջկալ չեր սիրում, եւ մենք որոշեցինք ռիսկի դիմել։ Որոշ ժամանակ ամեն ինչ հրաշալի էր, իսկ հետո մենք տհաճությունների հանդիպեցինք։ Մի անգամ ցերեկով ռեքսի հետ վազում էինք բլերի գագաթով, եւ հանկարծ ես՝ իսարսափս ինձ։ Տեսա նորին մեծություն օրենքին։ Աշխեձիուն հետած։ Ռեքսը վազում էր արջևից ուղիղ ոստիկանի վրա։ Ես բռնուեցի։ Դա ինձ համար բարձր էր։ Դրա համարել չսպասեցի որ առաջինը ոստիկանը խոսի նրանից առաջ ընկա ասելով Պարոնսպա դուք բռնեցիք ինձ անցանկի վայրում ես մեղավոր եմ ես չունեմ ոչ մի արդարացում եւ արժանի չեմ ներման անցյալ շփhat դուք ինձ զուշացրիկ որ եթե ես նորից շաննայ այդտեղ բերեմ առանց դնչկալի դուք ինձ կդուգանեք դե լավ պատասխանեց ոստիկանն արդեն մեղմացած Ես գիտեմ, թե որքան գայթակղի չէ թույլ դարշնիկին վազվզել այստեղ, երբ շրջակայքում ոչ ոք չկա։ Գայթակղությունն իհարկե մեծ է, - պատասխանեցի ես, բայց չէ որ այդ արկելված է օրենքով։ Դե այդտիսի շնիկը ոչ ոքի չի վնասի, - առարկեց ոստիկանը։ Դե ինձ թվում է, դուք չափազանց լուրջ եք նայում դրան։ Ահա թե ինչ արեք։ Ուղակի նրան թույլ տվեք վազվզել այնտեղ, բlրակի հետևում, որտեղ ես նրան չեմ տեսնի, և մենք Կոմորոնանց այդ մասին։ Այդ ոստիկանը, ինչպես բոլոր մարդիկ, ցանկանում էր հաստատվել սեփական նշանակալիության դիտակցության մեջ, եւ այդ պատճառով, երբ սկսեցի ինձ մեղադրել, նա կարողացավ ամրապնդել սեփական արժանինքների զգացումը միայն մի ձևով՝ գravelով ներողամտության մեծահոգի դիրք։ Իսկ ինչ կլինես, եթե փորձեի պաշտպանվել։ Գռահում եք, երբևիցե վիճել եք ոստիկանի հետ։ Իսկ ես գես նրա հետ սուսեր Խաչაძևելու փոխարեն ընդունեցի, որ ինքը բացարձակապես ճիշտ է, իսկ ես բացարձակապես սխալ։ Ես դա ընդունեցի անմիջապես, բացահայտորեն եւ ողքեվորությամբ։ Գորցելիովին բարեհաջող ավարտվեց։ Ես բռնեցի նրա կոգմը, իսկ նա իմ Լորդ Չեսթերֆիլդը ինքը դժվար թե կարողանար լինել ավելի սիրալիր, քան այդ հեծյալ ոստիկանը, որն ընդհանեն մի շափատ առաջ սпарնում էր ինձ արդարադատության ձեռքը հանձնել։ Եթե մենք գիտենք, որ Բախումն ախոսապելի է, ավելի լավ չի ուրիշին կանխելով նախաձեռնությունը մեր ձեռքը վերցնենք։ Ավելի հեշտ չլինի ձեզ համար քննադատել ինքներդ Ձեզ, քան լսել մեղադրանքներ ուրիշի շրթունքներից։ Ասեք, ձեր մասին այն բոլոր վիրավորական խոսքերը որոնք ձեր կարծիքով պատրաստվում է ասել ձեր խոսակիցը ëntvorum արեք այդ ավելի շատ քան նականի եւ դուք նրան կզրկեք ոդկերի տակի հողից կարելի է 100 դեպքից 99-ում համոզված լինել որ նա կգ라վի մեծը հոգի հանդուրժողական դիրք եւ ձեր սխալները նվազագույնի կհասցնի այնպես ինչպես վարվեց հեցյալ ոստիկանը իմ եւ ռեքսի հանդեպ ֆեզդինանդ ու օրենը ռեկլամի բնագավառի մිනկարիչ Գիր առած այդ գործելակերպը կամավոր կրրվարար պատվիրատուի համակրանքը ձեռք բերելու համար։ Ռեկլամի եւ հրատարակությունների համար նկարները պետք է անել խնամքով եւ ճիշտ ժամանակին, նկատեց Օրենը պատմելով այս դեպքը։ Որոշ գեղարվեստական խմբագիրներ պահանջում են, որ իրենց հանձնարարությունները կատարվեն անհապաղ, իսկ այդպիսի դեպքերում հնարավոր են փոքրիկ սխալներ։ Ես մասնավորապես ճանաչում եմի գեղարվեստական խմբագիրի, որը միշտ հրջվանկել ապրում նկատելով որովևէ չնչին թերություն։ Եվ հաճախ հեռանում էի նրա առանձնասենյակից վրթովված, ոչ թե քննադատությունից, այլ նրա քննադատելու ձևից։ Վերջերս այդ խմբագրին հանձնեցի աշտապ կատարված մի աշխատանք, և նա զանգահարեց, որբիսի անհապաղ ներկայանամ իրեն։ Նա պնդում էր, որ ինձ մոտ ինչ-որ բան կարքին չեր։ Գալով նրա մոտ տեսա հենց այն, ինչ սպասում եւ ինչից վախենում էի։ Նա դรามադրված էր ագրեսիվորեն ուրախանալով ինքն քննադատելու հնարավորությունից նա գրգռված հարցրեց թե ինչու եմ այսպես եւ այնպես արել ինձ առի դ ներկայացավ գիրռել իմ սովորած ինքն քննադատության մեթոդը եւ ես ասացի միստրայս ինչ եթե ձեր ասածը ճիշտ է ես մեղավոր եմ եւ իմ սխալը ոչ մի բանով չի կարելի արդարացնել իհես բավական երկար ժամանակ է որ ձեզ համար նկարներ եմ անում եւ չի պիտի թույլտայի նման սխալներ ես ամաչում եմ Նա անմիջապես սկսեց ինձ ճաշտմանել։ Այո, դուք իրավացի եք, բայց վերջին հաշվով դա լուրջ սխալ չէ։ Դա միայն Ես նրան հայտնեցի, ցանկացած սխալ առարգեցի ես։ Կարող է թանկ նստել եւ դրանք բոլորն էլ տհաճ են։ Նա ուզում էր ինչ-որ բան ասել, բայց ես նրան թույլ չտվեցի խոսքերն аվարտել։ Ես վայելում եի։ Կյանքում առաջին անգամ դիմեցի ինքնակնդադատության եւ դա ինձ շատ դուր եկավ։ Ես պետք է ուրشادիր լինեի, շարունակեցի ես։ Դուք ինձ շատ աշխատանք եք տալիս եւ արժանի եք լավ վերաբերմունքի, դրա համար էլ ես ամբողջովին կվերափոխեմ նկարը։ Ոչ ոք, բողոքեց նա։ Մտքումս էլ չերանցնի այդպես ծանրաբեռնել ձեր։ Նա սկսեց գովել իմ աշխատանքը, հավատացնելով, որ միայն ինչ որ չնչին չնչ փոփոխություններ է ուզում եւ որ իմ աննշան սխալները իր ֆիրմայի համար ոչ մի նշանակություն չունի։ Այո, եւ ի վերջո Դա պարզապես դատարան կան է, որի համար ճարժ է անհանգստանալ։ Ինքնակնդադատության իմպարտականությունը ին նրան զրկեց գրվի մեջ մտնելու ամեն մի ցանկությունից։ Այս դեպքն ավարտվեց նրանով, որ խմբագիրն ինքս հราวիրեց նախաճաշի եւ բաժանվելուց առաջ տվեց մի չեկ եւ մի նոր հանձնարարություն։ Ցանկացած իմաժ կարող է փորձել պաշտպանել իր սխալները, նրանց մեծամասնությունն այդպես էլ անում է, բայց սեփական սխալների ընդունումը Մարթուն բարձրացնում է ընդհանուր զանգվածից վեր եւ նրան համակում վեհանձնության եւ բերկրանքի զգացումներով։ Այսպես, Ռոբերտ Լիի մասին պատմության պահպանված ամենահարաշալի հիշողություններից մեկն այն է, թե ինչպես են նա մեղադրում իրեն։ Միայն եւ միայն իրեն։ Գեծբուրգի մոտ Փիքեթի ոստوئինի անհաջողության համար։ Փիքեթի ոստوئինը անկասկած արևմտյան աշխարհում երբևէ տեղի ունեցած ամենափայլուն եւ գունեղ գրոհներ։ Գուները նաև ինքը Փիքետը։ Նրա աշականակագույն գանգուժները գրեթե ուսերին էին հասնում։ Եվ ինչպես Նապոլեոնն Իտալական արշավանքի ժամանակ, նա նույնպես հামারիա ամենօր մարտադաշտում կրակոց սիրային նամակներ էր գրում։ Հավատարին բանակը հիացմունքով ողջունում էր նրան այն ողբերգական հուլիսյան օրը, երբ նա ամբույթ նրբագեղությամբ ཐամբին նստած գլխարկը կտրիճի պես աճ ականջին կողմը թեքած Արշավեց դեպի ֆեդերալ բանակի դիրքերը։ Զինվորները ողջանում եւ հետեւում էին նրան սուս-սուսի, շարքով, ծածանվող դրոշներով եւ արևիտակ փայլող սվիններով։ Դա չքնախտ էսարան էր, քաջության հրաշալի դրսևորում։ Նրան դիտող ֆեդերալ բանակի շարքերով հյաց մունքի շշուկ անցավ։ Փիքեթի բանակն առաջն է դեպեց թեթև վարգով մրկատու այգիների Եգիպտացորենի դաշտերի մարգագետինների եւ զորակների միջով այդ ամբողջ ժամանակ հակառակորդի ցնդանոթները գրակում էին նրանց վրա հասցնելով ավերիչ հարվածներ բայց նրանք սլանում էին միշտ առաջ եւ առաջ վճռական եւ անկասելի հանկարծակի ֆեդերալ հեծելազորը բարձրացավ սեմիթրի ռիջի ապի հետևից որտեղ դարան էր մտել եւ սկսել փիքեթի պաշտպանական զինվորների վրա տեղալ համազարքը համազարքի հետեւից Բլերի գագաթը վերածվեց իսկական գրագիցովի, սպանդանոցի եւ բոցավարվող հրաբխի։ Մի քանի ռոպեանց փիքեթի բրիգադում ունկան բոլոր հրամանատարները, բացի մեկից, եւ 5000 զինվորներից 4000-ը։ Արմիսթեդը, որը տարավ բանակը վերջին գրոհի, առաջնetվեց հաղթարելով քարեպատը եւ սուսերի ծայրին հացրած գլխարկը thapiարելով բացականչեց։ Սվինամարտի՝ տղաներ Հերամանը կատարվեց։ Պատից ցածկելով նրանք խոցում էին իրենց թշնամիների սվիններով, խզակոթերով ջարդում էին նրանց գանգերը, եւ Սեմիտրի ռիջի վրա էին կանգնում հարաֆի մարտական դրոշները։ Դրոշներն այնտեղ ծածանվում էին միայն միակնթարթ, բայց այդ ակնթարթը թեկուզ եւ կարճ նշանավորվում էր կոնֆեդերացիայի բարձրագույն նվաճումը։ Փիքեթի ոստույինը ճնայած փայլուն էր եւ հերոսական ավարտի սկիզբը դարձավ։ Լին բարտվեց նա չեր կարող հասնել հյուսիս եւ գիտեր այդ հարավը դատապարտված էր լին այնքան վշտացած այնքան ցնցված էր որ հրաժարական տվեց եւ ամերիկյան նահանգների կոնֆեդերացիայի ղեկավար պრეզիդենտ ջեֆերսոն դեվիսին խնդրեց իր փոխարեն նշանակել ավելի երիտասարդ եւ ավելի ընդհանակ մարթու եթե լին ցանկանար փիքեթի ոստույնի աղետալի անհաջողության համար որովևէ այլ մարթու metaTagրել նա իր համար շատ արդարացումներ կգտներ Որոշ դիվիզիաների հրամանատարներ փորձանկի մեջ գցեցին նրան։ Հեծելազորը ժամանակին տեղ չհասավ հետևազորի հարτσակման աճակցելու համար։ Ինչ որ բան չստացվեց, ինչ որ բան այնպես չեղավ, ինչպես պետք էր։ Բայց Լին չափազանց վեհանձ ներ մեղք ուրիշների վրա գցելու համար։ Երբ Փիքեթի ջարդջախված եւ արնաշագող զորքը ճեղքելով նահանջեց դեպի դաշնակիցների դիրքերը, Ռոբերտ Լին առանց որևէ ուղեկցության դուրս եկավ նրանց ընթառաջ և ԱԽՆ-ն ինքնն է քննադատական խոսքերով դիմեց նրանց։ Այդ ամենը տեր ունեցավ իմ մեղքով, Խոստովանեցնա։ Այդ մարդում ես պոթվեցի, միայն ես։ Մարտության պատմության ընթացքում քիչ գեներալներ են նման Խոստովանության համար անհրաժեշտ արիություն եւ կամքի ուժ ունեցել։ Էլբերտ Հաբարդը երբևիցե երկրի ուշադրությունն իր կողմը գրաված ամենաինքնատիպ հեղինակներից մեկն էր եւ նրա խայթող արտահայտությունները հաճախ խիստ դժգոհություն են առաջացրել։ Բայց Հաբարդը մարդկանց հետ վարվելու իր հազվագյուտ կարողությամբ հաճախ իստիշնամիներին վերափոխում էր բարեկամների։ Օրինակ, երբ որևիցե գրգռված ընթերցող նրան գրում է, որ համաձայն չի նրա այս կամ այն հոդվածի հետ եւ վերջում ամենտեսակ հայողանքները տեղում, Էլբերտ Հաբարդը դրան պատասխանում եմ մոտավորապես հետևյալ խոսքերով ճիշտն ասած ինքս էլ լիովին համաձայն չեմ դրա հետ երեկվա իմ գրածներից ամեն ինչը չէ որ ինձ դուր է գալիս այսօր ուրախ եմ այդ հարցի վերաբերյալ ձեր կարծիքն իմանալու համար հաջորդ անգամ երբ իմ հարևանությամբ կգտնվեք անպայման ցեք ումോട് եւ մենք դա կքննարկենք ինչպես որ պետք է հրվից սեղմում եմ ձեր зерքը մնալով անկեղծորեն ձեր Ինչ կարելի է ասել Մարտուն, որը ձեզ հետ նման ձևով է վարվել։ Եթե իրավացի ենք, եկեք փորձենք համոզել Մարդկանց հարգանքով եւ པաճշաճ կերպով։ Իսկ եթե սխալվում ենք, եւ դա ճիշտն ասած Զարմանալի օրեն հաճախ է պատահում, ապա եկեք ընդունենք մեր սխալները արագ եւ հոժարակամ։ Այդպիսի մեթոդը ոչ միայն կհանգեցնի Զարմանալի հետեվանքների, այլև ուզում եք հավատացեք, ուզում եք ոչ որոշակի հանդամանքներում Նրան հետևելը շատ ավելի հաճելի է, քան ինքնապաշտպանական փորձերը։ Իհեք։ Կրվով երբեք շատ բանի չես հասնի, սակայն զիջումների միջոցով կարելի է դառնալ սпасվածից ավելին։ Այս պիսով, եթե ցանկանում եք մարդկանց հակել ձեր տեսակետին, կատարեք երրորդ կանոնը։ Եթե իրավացի չեք, ընթունեք араք։ Գլուխ 4։ Մարդու գիտակցություն տանող ուղիղ ճանապարհ Եթե դուք խիստ զայրույթի պահին որևէ մեկին մի քանի խոսք ասեք, մեծ հաճույք կստանաք ցիստը դատարկելուց իսկ ձեր զրուցակիցը արդյոք նա կկիսի ձեր հաճույքը ձեր մարտական տոնը եւ անբարիացկամությունն արդյոք կոգնեն նրան համազայնելու ձեզ հետ Եթե դուք ինձ ներկայանակ սեղմված բրոնզկերով ասում է Վուդրով Ուիլսոնը, ապա ես կարող եմ թերևս խոստանալ ձեզ որ ին բրունսկներն էլ ամուր կսեղմվեն։ Իսկ եթե գաք ինձ մոտ եւ ասեք, եկեք նստենք եւ խորթակցենք։ Իսկ եթե մեր կարծիքները չհամընկնեն, ապա կփորձենք հասկանալ, թե որն է դրա պատճառը եւ հատկապես որ կետերում համաձայնության չենք գալիս։ Մենք անմիջապես էլ կհայտնաբերենք, որ մեծ տարաձայնություններ ունի վերջով, այնքան էլ մեծ չեն, որ կետերը, որոնցում մեր կարծիքները չեն համընկնում, քիչ են։ Իսկ նրանք, որոնցում համընկնում են, շատ են։ Եվ եթե միայն բավական համբերություն, անկողմնապահություն եւ համաձայնվելու ցանկություն ունենանք, համաձայնության կգանք։ Ոչ ոք Վուդրո Վիլսոնի այդ, այդ ասացածի արդարացիությունն ավելի լավ չի գնահատի, քան Ջոն Դ Ռոքֆելլերը կրծսերը։ 1915 թվականին Ռոքֆելլերը Կոլորադոյում ամենաարհամարված մարդներ։ Ամերիկյան արժանաբերության պատմության մեջ ամենաարյունահեղ ղործադուլներից մեկը։ Երկու տարի շարունակ ցնցում էր ամբողջ նահանգը։ Մոլեգնած մարտականորեն դրամադրված հանքափորերը Colorado Fuel and Iron Company-ից պահանջում էին աշխատավարձի բարձրացում։ Այդ ընկերությունը գտնվում էր Ռոքֆելլերի հսկողության տակ, ոչնչացվում էր ընկերության գույքը։ Ընկերության ղեկավարները դիմեցին Զորքի օкնությանը։ Արիուն հեղվեց։ Գործադուլավորների վրա կրակ բացվեցին։ Նրանց մարմինները գնդակներից մաղային դարձել։ Այդ իրավիճակում, երբ շուրջ բոլորը տիրում էր ապելության մտնողորդ, Ռոքֆելլերը ցանկացավ գործադուլավորներին հակել իր տեսակետին, և դա նրան հաջողվեց։ Ինչպես, ահա թե ինչ պատահեց։ Բարեկամներ ձերկբերելու համար մի քանի շափատ վատնելուց հետո Ռոքֆելլերը ճառով հանդես եկավ գործադուլավորների ներկայացուցիչների արչև։ Նրա ճառն իսկական գլուխգործոց էր։ Այն ունեցավ ապշեցուցիչ հետևանքներ։ Հանդարտեցրեց ատելության փոթորկուն ալիքները, որոնք սպառնում էին խորտակել Ռոքֆելլերին, եւ նրա համար բազմաթիվ երկրպագուներ նվաճեց։ Նա իջճառում այնպիսի բարեկամական տոնով շարադրեց փաստերը, որ գործադուլավորները վերադարձան աշխատանքի, այլևս ոչ մի խոսք չասելով աշխատավարձի բարձրացման մասին, որի համար այդքան կատաղի պայքար էին մղում։ Ստորև բերվում է այդ հրաշալի ճարի սկզբից մի հատված։ Ուշադրություն դարձրեք, թե ինչպիսի բարիացկամությամբ է համակված։ Մի մոռացեք, որ Ռոքֆելերը դիմում է այն մարդկանց, որոնք դրանից ընդհանեն մի քանի օր առաջ ցանկանում էին նրան կախել վայրի խնձորենուց։ Այնուամենայնիվ, նա չեր կարող խոսել ավելի սիրալիր, ավելի բարեկամաբար, նույնիսկ եթե յելույթ ունենար բժիշկների, missionerների խմբի արչև։ Նրա ճառը լի էր այնպիսի արտահայտություններով, ինչպիսիք են Ես սպորտ եմ որ այստեղ եմ գտնվում։ Ես եղա ձեր տներում եւ ցանոթացա ձեզնից շատերի կանանց ու երեխաների հետ։ Մենք այստեղ հանդիպում ենք ոչ թե որպես օտարներ, այլ որպես բարեկամներ։ Նա հիշեց փոխադարձ բարեկամության ոգու մասին, ընդհանուր ջերմհետաքրքրությունների մասին, այն մասին, որ այստեղ եմ գտնվում միայն նրանց սիրալիրության շնորհիվ։ Այսօր նշանավոր էին կյանքի Իս ճառը սկսեց Ռոքֆելները։ Ինձ առաջին անգամ բախտ եവിճակվել հանդիպել այս մեծ ընկերության բանվորների եւ ծառայողների ներկայացուցիչների նրա վարչա տեխնիկական աշխատողների հետ։ Եվ կարող եմ ձեզ հավատացնել, որ հպարտանում եմ, որ գտնվում եմ այստեղ եւ այս հավաքույթը թկյ կհիշեմ իմ ողջ կյանքի ընթացքում։ Եթե մեր հանդիպումը կայանար երկու շաբաթ առաջ, ես այստեղ կանգնած կլինեի ձեզնից շատերի համար որպես օտար մարդ ճանաչելով միայն առանձին դեմքեր։ Բայց քանի որ անցյալ շափատ ինձ հաջողվեց աիցելել հարաֆային ածղային ավազանների բոլոր ճամբաշները եւ առանձին առանձին զրուցել։ Պաստորեն ձեր ներկայացուցիչներից յուրաքանչյուրի հետ բացառությամբ նրանց, ովքեր այդ ժամանակ բացակայում էին, քանի որ ես եղա ձեր տներում եւ ծանոթացա զեզնից շատերի կանանց ու երեխաների հետ, մենք այստեղ հանդիպում ենք ոչ թե որպես օտարներ, այլ որպես բարեկամներ։ Եվ ելնելով փոխադարձ բարեկամության այդ զգացումից ես ուրախ եմ, որ հնարավորություն ունեմ ձեզ հետ կննարկելու մեր ընդհանուր հետաքրքրությունները։ Թեև որ սա ընկերության վարչական աշխատողների եւ բանվորների ու ծառայողների հավաքույթն է, ես այստեղ եմ գտնվում միայն ձեր սիրալիրության շնորհիվ։ Թեև պատիվ չունեմ պատկանելու ոչ այս, ոչ այն խմբին, եւ համենայն դեպս զգում եմ, որ ամուր կապված եմ ձեզ հետ որովհետև որոշ իմաստով այստեղ ներկայացնում եմ եւ акցիոներներին եւ տնորեններին մի թե սա ճշնամիներին բարեկամներ դարձնելու նուրբ արվեստի փայլուն օրինակ չէ ենթադրենք թե Ռոքֆելլերը կգնան այլ ուղիով ենթադրենք թե կսկսել վիճել հանքափորների հետ եւ նրանց երեսին կնետեր անհերքելի փաստեր ենթադրենք թե Իշտոնով եւ ակնարկներով կհասկացներ որ նրանք իրավացի չեն Ենթադրենք, թե դրամաբանության բոլոր կանոնների համաձայն ինքը կապացուցեր, որ նրանք ճիշտ են։ Ինչ կպատահեր այդ դեպքում։ Դա ավելի շատ զայրույթ, ատելություն եւ վրթովմունք կառաջացներ։ Եթե Մարտուսիստը լի է ձեր հանդեպ դժգոհությամբ եւ անբարիացկամությամբ, ապա աշխարում հայտնի ոչ մի դրամաբանություն չի կարող նրան հակել ձեր տեսակետին։ Մշտմշտան Մրդ ցնողներին Բրնակալ Տերերին եւ Ամուսիններին ինչպես նաեւ քրվարար կանաց անհրաժեշտ է հասկանալ որ մարդիկ չեն ցանկանում փոխել իրենց հայացքները նրանց չի կարելի ստիպել կամ դրդել համաձայնվել ձեզ հետ կամ ինձ հետ բայց միգուցե կհաջողվի նրանց հանգեցնել այդ բանին եթե գործենք մեղմորեն եւ բարязկամորեն շատ մեղմ եւ շատ բարязկամ կերպով Պաստորեն Լինկոլնը դա ասել է գրեթե 100 տարի առաջ Ահա նրա խոսքերը։ Ին, քելացի ասացվածքը հայտնում է, որ մի կաթիլ մեղն ավելի շատ հանճարների է գრავում, քան մի ամբողջ կճուճ լեղին։ Նույն բանը վերաբերվում է նաև մարդկանց։ Եթե ցանկանում եք մարդուն ձեր կողմը գրավել, նախ եւ առաջ համոզեք նրան, որ անկեղծ բարեկամ եք։ Ահա مەղրի այն կաթիլը, որով կարելի է գრავել նրա սիրտը, եւ դա էլ ինչ ուզում եք ասեք։ Հետս մեծ ուղիղ ճանապարհն է դեպի գիտակցություն։ Գործարար մարթիկ սկսում են գիտակցել, որ գործադուլավորների հետ բարեկամական հարաբերությունները վերադրվում են փոխհատուցվում։ Օրինակ, երբ White Motor Company-ի 2.500 բանվորներ ու ծառայողներ գործադուլ հայտարարեցին, պահանջելով, որ ֆիրման բարձրացնի նրանց աշխատավարձը, եւ աշխատանքի ընթունի միայն արմիյության անթամներին, նրա ղեկավար պրեզիդենտ Robert F. Black-ը չզայրանացավ մեծadrankner չնետեց չսպառնաց եւ չխոսեց բրնության եւ կոմունիստների մասին դրա փոխարեն նա ասեց գործադուլավորներին հաջոյախոսել 클իվլենդյան լրագրերում հայտարարություն հրապարակեց որտեղ նրանց գովում էր խաղաղ կերպով իրենց գործիքները ցած դնելու համար տեսնելով որ գործադուլավորների բանակն ողորմկանց գործ է նա նրանց համար գնեց երկու տասնյակ մականներ եւ ձեռնոցներ եւ առաջարկեց բեйсбол խաղալ Իսկ նրանց համար, ովքեր նախընտրում էին կեգլի խաղալ, կեգել բան վարցեց։ Բլեքի այդպիսի բարյաց կամ վերաբերմունքը ելեց նրան, ինչի միշտ հանդեցնում է նման վերաբերմունքը։ Այնэл իր հերթին բարյացկամություն առաջացրեց։ Այդ պատճառով էլ գործադուլավորները ավելներ, բահեր եւ աղպի ձեռնասայլակներ ճարեցին եւ սկսեցին գործարանի տարածքում թափված լույսք ու թղթերի եւ ծխախոտի մնացորդները հավաքել։ Դուք միայն մտածեք։ Պատկերացրեք գործադուլավորների, որոնք մակրում են գործարանի տարածքը այն պահին, երբ պայքար են մղում աշխատավարձի բարձրացման եւ արմիական ճանաչման համար։ Ամերիկյան աշխատանքային ընթարումների բազմամիա փոթորկալից պատմության մեջ դա ճելսված իրադարցություններ։ Մի շաբաթ հետո գործադուլն ավարտվեց փողզիճողական համաձայնությամբ, ëntվորում առանց որևէ անբարիացկամության եւ չարաճացության։ Դանիել Ուեբստերը, որ գերեցիք էր ինչպես Աստված, եւ Պերճախոս ինչպես Եհովան, իր ժամանակի ամենաաչքին գնող փաստաբաններից մեկներ։ Բայց եւ այնպես, իր ամենահամոզիչ փաստարկները նա միշտ սկսում էր այնཔའི་սի բարեկամական դիտողություններով, ինչպիսիք են օրինակ ատենակալներին մնում է ուշադրություն դարձնել։ Այդ մասին, պարոնայք, արժե թերևս մտածել։ Ահա որոշ փաստեր, որոնք ինչպես կարծում եմ, դուք պարոնայք աչկատող չեք անի։ Կամ ձեզ համար մարդկային բնավորության ձեր իմացության փանդերց դժվար չի լինի հասկանալ այդ փաստերի նշանակալիությունը։ Ոչ մի բռնադատում, ոչ մի ճնշում։ Իր կարծիքն ուրիշների ըզին փաթաթելու ոչ մի փորձ։ Ուեբստերը իրարում է մեղմ հանդիպիստ բարեկամական մտեցում, որը եւ նրան օգնեց նշանավոր մարտ դառնալ։ Հնարավոր է, որ դուք երբեք առի դժ ունենակ փորձելու դաթարեցնել գործադուլը կամ ելույթ ունենալու դատարանում, սակայն մի գուցե դուք կցանկանաք, որ իջեցնեն ձեր բնակարանի վարձը։ Դրանում արդյոք ձեզ չի օգնի բարեկամական մտեցումը։ Եկեք տեսնենք։ Ինժիներ Օլը Սթրաուբը ցանկանում էր, որ իջեցնեն իր բնակարանի վարձը։ Բաց նագիտեր, որ տանտերը կոպիտ մարդ է։ Ես գրեցի նրան, ասած Սթրաուբը պարապունքների ժամանակ, հայտնելով, որ վարցակալman ժամկետն ավարտելուն պես գազատեմ իմ բնակարանը։ Ճիշտն ասած, ես չէի ցանկանում դուրս գալ։ Ես ցանկանում էի մնալ, եթե ինձ հաջողվեր հասնել բնակվարצי իջեցման։ Սակայն իրադրությունն անհուսալի էր թվում։ Դա փորձել էին անել նաև ուրիշ վարցականներ, բայց ապարտյուն Բոլորն ասում էին, որ մեր տան Տիտրոչիդ գործ ունենալը չափազանց դժվար է։ Սակայն ես ասացի ինքս ինձ. Ես ուսումնասիրում եմ մարդկանց այդ վարվելու արvastի դասընթացը։ Փորձեմ նրա հանդեպ գիրառել իմ գաղտնիքները եւ տեսնենք թե ինչ դուրս կգա։ Նա ինձ ներկայացավ իր քարտուղարի հետ, անմիջապես նամակը ստանալուց հետո։ Ես նրան դիմավորեցի Շեմին, Հոսակցությունը սկսեցի բոլորովին այլ ոչ նրանից, որ ինն բնակվարը բարձր է։ Սկսեցի նրանից, որ իշտուն ինձ դուր է գանիս։ Հավատացեք, ես անկեղծ էի իմ գնահատականում եւ շռայլ գովեստում։ Ես նրա տունը կառավարելու առիթով հաջողություն արեցի եւ ասացի, որ շատ կցանկանայի մնալ այստեղ եւս մեկ տարի, սակայն չեմ կարող ինձ այդ թույլ տալ։ Ըստ երևույթին, նրա կենվորներից ոչ մեկը նրան այդպիսի ընդունելություն ցույց չի տվել։ Նա տարածյորեն չգիտեր ինչպես դա հասկանալ։ Այդ ժամանակ նա սկսեց ինքս պատմել իր անախորժությունների մասին եւ բողոքել քենվորից։ Նրանցից մեկը իրեն 14 նամակ էր գրել, ընդ որում դրանցից մի քանիսն անկասկած վիրավորական էին։ Մեկ ուրիշը սปรնում էր չեղյալ հայտարարել վարձակալական պայմանագրերը, եթե տանտերը միջոցներ ձեռքչառներ դադարեցնելու իրենցից մեկ հարկ վերևում ապրող քենվորի խրըմփոցը։ Ինչպիսի թեթևություն է, ասաց տանտերը, ձեր նման կեն որ ունենալը։ Իսկ հետո նույնիսկ առանց իմ կողմից որևէ խնդրանքի նա առաջարկեց փոքրինչ իջեցնել ին բնակարձը։ Ես ավելին էի ուզում։ Դրա համար էլ նշեցի գումարը, որ համապատասխանում էր իմ միջոցներին եւ նա առանց որևէ առարկության համաձայնեց։ Հերանալիս նա շրջվեց իմ կողմը եւ հարցրեց. Ինչպիսի վերանորոգում կցանկանայիք բնակարանում։ Եթե ես փորձեի հասնել բնակարצי իջեցմանը նույն մեթոդներով, ինչ որ մյուս կենվորները, ապա անկասկած ես նույնպես անհաջողության կհանդիպեի։ Ես հաղթանակի հասաoverline կամական, կարեկցական եւ հարգալից մոտեցմash նուրիվ։ Վերցնենք մեկ այլ օրինակ։ Այս անգամ խոսքը կը կնոջ մասին է, ընդորուն բարձրաշխարի կնոջ, Mrs. Dorothy Day-ի, Garden City-ից, որը գտնվում է Long Island-ի ընթարցակ ավազուտներում։ Վերջերս ես նախաճաշի էի հրավիրել բարեկamների մի փոքր խմբի՝ պատմեց միսիս Դե-ը։ Ինչ համար դա կարևոր իրադարձություններ։ Բնականաբար ես շատ եի ցանկանում, որ ամեն ինչ լավ անցնի։ Սակայն հնարավոր նման դեպքերում ինձ հաջողությամբ օգնում է Էմիլը, սեղանապետը։ Նախաճաշն անհաջող էր։ Էմիլը ոչ միտեղ չեր երևում։ Նա մեզ միայն մատուցող էր հתկածրել։ Այդ մատուցողը չնչին պատկերացում անգամ չուներ առաջնակարգ սպասարկման մասին։ Իմ պատվավոր հյուրին նա համարորեն սպասարկում էր ամենաverջում։ Միսը մի անգամ նրան մատուցեց նեխուրի խղճուկ՝ մի կտոր մեծ սկուտեով։ Միսը կոշտ էր, իսկ կարտոֆիլը՝ յուղոտ։ Դա սոսկալի էր։ Ես շատ զայրացած էի։ Այդ տանջալի ծորցության բահին ինձ վրա մեծ ջանք գործադրելով՝ ես սпасում եի։ Սակայն ներքուս չարունակ նույնն էի կրկնում։ Դե ոչինչ։ Միայն տեսնեմ Էմիլին։ Այն ժամանակ ես նրան ցույց կտամ։ Դա պատահեց 47-ի օրը։ Հաջորդ երեկոյան ես լսում էի դասընթաց մարդկային փոխարաբերությունների խնդիրների մասին եւ հասկացա, թե որքան անիմաստ կլիներ Էմիլին քոթակելը։ Դա միայն կստրկացներ եւ կvideravorեր նրան։ Ես փորձեցի այդ պատմությանը նայել նրատեսակետից։ Մայրկները նա չեր գնել և նael չեր պատրաստել նախաճաշը իսկ որ նրա որոշմատուցողները բթամիտ էին այդտեղ նա ոչինչ չեր կարողանել իմ զայույթը բացատրում էր թերևս իմ ճապից դուրս խստությամբ և դյուրաբորբոխությամբ դրա համար էլ որոշեցին նրան քննադատելու փոխարեն մտելալ բարեկամաբար և խոսակցությունս սկսել նրան երախտագիտություն հայտնելուց այդ մտեցումը հրաշալի արդյունք տվեց էմիլին ես տեսա հաջորդ օրը Պատրաստվելով աշխանության նա բարկանում էր եւ ձգտում կրվի ես ասացի Ափալաս եմիլ ցանկանում եմ որ պիսի դուք իմանաք որ ինձ համար շատ մեծ նշանակություն ունի ձեր ներկայությունը երբ ես ընթանում եմ ին overline կամներին դուք նյու յորքի լավագույն սեղանապետն եք ես իհարկե շատ լավ եմ հասկանում որ դուք չեք գնում մթերքները եւ պատրաստում կերակուրները դուք մեղավոր չեք ճորեք շաբթի օրը տեղի ունեցածի համար ամպերը ծրվել էին Ժիպտալով Էմիլն ասաց. Ճիշտ է, միսիս, անախորժությունը գալիս է խոհանոցից։ Ես դրանում մեղք չունեի։ Ես շարունակեցի։ Պատրաստվում եմ եւս մի քանի ընդունելություն կազմակերպել, Էմիլ, եւ ինձ ձեր խորհուրդն է պետք։ Ինչ է կարծում։ Արժե արդյոք խիզախել եւ մեկ անգամ եւս վստահել ձեր խոհանոցին։ Օ իհարկե, միս, անկասկած։ Դա ելևս երբեք չպետք է կրկնվի։ Հաջորդ շաբաթ ես նորից նախաճաշ կազմակերպեցի։ Ճաշացանկը քննարկեցինք Էմիլի հետ միասին։ Այս անգամ նրան տվեցի սովորականից ګրգնակի ապակստեյա դրամ՝ բար առնカム ճասելով անցյալ սխալների մասին։ Երբ մենք ներս մտանք, սեղանը զարդարված էր երկու տասնյակ ամերիկյան գեղեցկուհի վարդերով։ Էմիլը ոչ մի վարքյան չեր հեռանում։ Նա հազիվ թե կարողանար դրանից ավելի ուրախadir լինել իմ հյուրի հանդեպ։ Նույնիսկ եթե ես ընդունելis լինեի Մարիա Թագուհուն Խորտիկները հրաշալի են եւ Տակ սպասարկումը ղերազանց Տակ ճաշատեսակը մատուցվում էր ոչ թե մեկ, այլ 4 մատուցողի կողմից Վերջում Էմիլնին կը մատուցեց հրաշալի անանուխի լիկյորը Երբ մենք վեր կացանք ին պատվavor հյուրը հարցրեց Դուք ինչ է կախարդել եք այդ սեղանապետին Ես դեռ երբեք չեմ տեսել այդպիսի սպասարկում այդպիսի ուշադրություն։ Նա իրավացի էր։ Ես կախրդել էին նրան բարեկամական վերաբերմունքով եւ նրան արժանիքների անկեղծ գնահատմամբ։ Շատ տարիներ առաջ, երբ Երեխա ժամանակ անտարի միջով Ոտաբոբիկ գնում էր Միսուրի նահանգի Հյուսիսարևմուտքում գտնվող Գյուղական դպրոցը, մի անգամ կর্তացի արևի եւ Կամու մասին առակը։ Նրանք վիճեցին, թե ով է ավելի ուժեղ, եւ Կամին ասաց. Ես կապացուցեմ, որ ավելի ուժեղ եմ։ Տեսնում ես այն թիկնոցով ծերուկին։ Գրաս կգամ, որ ես ավելի շուտ կստիպեմ հանել թիկնոցը, քան դու։ Այս պիսով արևը մտավ ամպի ետևը, իսկ Քամին սկսեց փչել, ինչպես որ փոխվեց փոթորիկի, բայց որքան ուժեղ էր փչում, այնքան ավելի ぴնդ էր ցերուկը փաթաթվում իր թիկնոցի մեջ։ Իվերչոք Քամին հանդարտվեց, իսկ այնուհետև բոլորովին դադարեց։ Այն ժամանակ Արևը դուրս եկավ ամpi ετεվից եւ բարեհոգաբար ճպտած ծերուկին։ Շուտով նա սկսեց սրփել ճակատի քրտինքը եւ հանեց թիկնոցը։ Հենց այստեղ էlaravelն ասած կամուն։ Որ բարությունն ու եւ բարիացկամությունը միշտ կհախտեն ցասմանն ու հար կդրանքին։ Դեռ այն ժամանակ, երբ մանուկ հասակում գարթում էի այս առակը, նրա ճշմարտացիությունն ապացուցված էր հերาวոլ Բոստոն քաղաքում, քրթության եւ մշակութային պատմական կենտրոնում որը երբևից է տեսնել, ես այն ժամանակ երազել անգամ չէի համարցակվի։ Այն ապա ծուցացած դոկտոր ԱՀԲ-ն Բոստոնցի մի բժիշկ, որը 30 տարի հետո դարձավ իմ ունկնդիներից մեկը։ Ահա այդ պատմությունը, ինչպես այն ներկայացրել է դոկտոր Բ-ն խմբի պարապմունքների ժամանակ իր ելույթներից մեկում։ Այդ օրերին Բոստոնյան լրագրերը տարածի օրեն հեղեղված էին խարդախ բժշկական ռեկլամով պրոֆեսիոնալ աբորտողների եւ բժիշկ շարլատանների հայտարարություններով, որոնք հավակնում էին, որ բուժում են տղամարդկանց հիվանդությունները, բայց իրականում խաբում էին իրենց բազմաթիվ անմեղ զոհերին, վախեցնելով նրանց տղամարդկային ուժի հնարավոր կորստի եւ այլ սարսափելի բաների մասին խոսակցություններով։ Նրանց բուժումը հանգում էր այն բանին, որ պահում էին իրենց զոհերին մշտական սարսափի մեջ ծույց չտալով ոչ մի իրական բժշկական օգնություն։ Աբորտոգների մոտ මහացու ելքով շատ դեպքեր իղան, բայց նրանցից քչերին դատեցին։ Մեծ մասամբ նրանք գլուխներն ազատում էին փոքրիկ ቱգանքով կամ խոսափում էին աջից քաղաքական ճշմարան միջոցով։ Դրությունն այնքան սարսափելի դարձավ, որ ቦստոնի օրինավոր մարտիկ ազնիվ զայրույթով abstained էին։ Քարոզիչները բռնուսկներով ամբիոններն էին ཐակում, մերկացնում էին լրագրողներին Եվ աղաչում ամենաբարձրալին վերջտալ այդ ռեկլամին։ Քաղաքացիական գազམ་կերպությունները, գործարար մարթիկ, կանանց ակումբները, եկեղեցիները, երիտասարդական միությունները անիցում եւ դատապարտում էին այն, բայց այդ ամենն անօգուտ էր։ Նահանգի օրենsdրական ատյաններում դա ժամանակ էր մղվում, որբիսի այդ ամոթալի ռեկլամը հայտարարվեր անօրինական, սակայն աշառակերությունն ու քաղաքական ճնշումը հաղթում էին։ Այդ ժամանակ դոկտոր Բ-ն մեծ Բոստոնի քրիստոնեական միության օրինաւոր քաղաքացիների կոմիտեի նախագահն էր։ Նրա կոմիտեն հնարավոր ամեն ինչ արեց, սակայն անհաջող։ Պայքարը բժշկության բնակավարի հանցագործների դեմ թվում էր անհոսալի։ Եվ ահա, մի անգամ գիշերը, արդեն 12-ից հետո, դոկտոր Բ-ի գլխում փայլուն միտք ծագեց։ Նա որոշեց գործել բարեացկամության, կարեկցանքի ըմբռնողության օкնությամբ։ Նա աշխատեց հասնել նրան, որ իրենք հրատարակիչները ցանկանային դադարեցնել նման հայտարարությունների հրապարակումը։ Նա նամակ գրեց Բոստոն Հերալդ լրագրի հրատարակչին, որտեղ արտահայտում էր իր հիացմունք այդ լրագրի հանդեպ։ Լինելով նրա մշտական ընթերցողը, նա չեր կարող չնշել, որ նորությունները միշտ մատուցվում են անգոմնապահ կերպով, առանց հաշվի չառնելու սենսացիոնությունը, իսկ առաջնորդող խոդվածները ամենաբարձր մակարդակի վրա են գտնվում։ Դա ընտանեկան ընթերցանության համար հրաշալի լրագիր է։ Պնդում է դոկտոր Բ-ն վստահություն հայտնելով, որ այն լավագույնն է նոր Անգլիայում եւ ամենահրաշալիներից մեկը ամբողջ Ամերիկայում։ Սակայն գրում է այնուհետև դոկտոր Բ-ն։ Իմ բարեկամներից մեկն անչափ հաս աղջիկ ունի եւ բարեկամս ինքն պատմեց, որ մի անգամ երեքօյա աղջիկը նրա համար բացraձայն կարտացել է աբորտի ամսագրերի հայտարարությունը։ Եվ իրեն խնդրել է բացատրել որոշ արդարայտությունների իմաստը։ Ճիշտն ասած, նա շփոթվել է եւ չի իմացել թե նրան ինչ պատասխանի։ Ձեր լրագրերին բաժանարթագրվում են Բոստոնի լավագույն տները, եթե այդպեսի դեպք տեղի է ունեցել ինքնoverline կամիտանը։ Չէ որ կարող է դա տեղի ունենալ նաեւ շատ այլ ընտանիքերում։ Եթե դուք ունենայիք դեռ հազդուստը, ապա միթե ձեզ դուր կգար, որ նա կարթար նման հայտարարություններ։ Ես գեթենակարثار եւ ձեզ խնդրել ցածատրել ինչ կասեիք։ Ես ափսոսում եմ, որ այնպիսի հրաշալի ամսագրում, ինչպիսին ձերն է, գրեթե անթերի մնացած բոլոր տեսակետներից տպագրվում են այպիսի նյութեր, որոնք ստիպում են вороշ հայրերի երկյուղել, որ հանկարծ այն կընկնի իրենց դստեր ձեռքը։ Իսկ չի կարող պատահել արդյոք, որ ոչ միայն ես, այլ նաև ձեր հազարավոր ուրիշ բաժանորդներ ունենան նույնպիսի զգացում։ Երկու անց Bostong Herald-ի հրատարակիչը դոկտոր Բ-ին ուղարկեց իր պատասխանը։ Դոկտորն այն պահել էր իր մոտ 1/3 դար և այն հանձնեց ինձ, երբ դարձավ իմունկնդիրը։ Այս պահին այն դրված է իմ արխիվ։ Նամակը թվագրված է 13 հոկտեմբերի 1904 թվական։ Բժշկության դոկտոր ԱՀԲ-ին, Boston, Massachusetts, Նահանգ։ Հարգելի սեր, Ես չափազանց երախտապարտ եմ ձեզ սույն ամսի 11-ի ձեր նամակի համար, որը հասցեագրել եք ինձ, որเปս տվյալ լրագիրը հարatariք չի։ Քանի որ հատկապես այն ինձ դրթեց ձեր կռնել անհրաժեշտ միջոցները, որոնք պատրաստվում է իրագործել դեռևս իմ աշտոնավարման սկզբից։ Երկու շաբթի օրվանից սկսած ես մտադիր եմ Boston Herald լրագիրը հնարավորության սահմաններում ամբողջովին մաքրել ամեն տեսակ կազմածելի ռեկլամային նյութերից։ Իրենց ծառայություններն առաջարկող բժիշկների հայտարարությունները, սրսկիչների հանձնարարման հրապարակումները եւ նման այլ բաները ամբողջովին կդադարեցվեն։ Իսկ մյուս բոլոր բժշկական հայտարարությունները, որոնցից առայժմ անհնար է հրաժարվել, մանրակրկիտ կխմբագրվեն եւ ձեր կգերեն լիովին անվնաս բնույթ։ Մեկ անգամ եւս շնորակալություն եմ հայտնում ձեզ սիրալիր նամակի համար, որն ինձ ոգնեց տվյալ հարցում։ Անկեղծորեն ձեր ու հասկել հետարակիչ ին հունական առակագիրը 예զոպոսը պալատական ստրուկներից էր իրան նման առակները նա հնարել էր մեծ թվարկությունից 6 դար առաջ եւ այնու ամենայնիվ մարդկային բնավորության վերաբերյալ այն ճշմարտությունները որոնք նա սովորեցնում էր մեր օրերում եւս մնում են նույնքան արդարացի բոստոնում եւ բիրմինգհեմում ինչպիսին որ կային նրանք ատենքում 2.5000 տարի առաջ Արևը կարող է ավելի արագ ստիպել ձեզ հանել թիկնոցը քան խամին։ Իսկ բարիացկամությունը, բարեկամական մոթեցումը եւ ըմբռնողությունը կարող են մարդկանց ավելի արագ ստիպել, որ փոխեն իրենց կարծիքը, քան ամենաբուրը զայրույթը։ Հիշենք Լինկոլնի ասացածը. «Մի կաթիլ մեղրն ավելի շատ ճանճերի է գրավում, քան մի ամբողջ կճուճ լեղին»։ Այսպիսով, եթե ցանկանում եք մարդկանց հակել ձեր տեսակետին, Շարունակ դիմել 4-րդ կանոնին։ Գլուխ 5-րդ։ Սոկրատեսի գախնիկը։ Որևէ մեկի հետ զրուցելիս խոսակցությունը մի սկսեք այն հարցերի քանակով, որոնցում ձեր կարծիքները չեն համընկնում։ Անմիջապես ընդգծեք եւ շարունակեք ընդգծել այն տեսակյունները, որոնց հետ համամիտ եք։ Շարունակ բնդեք, եթե միայն հնարավոր է, որ երկուսը տэл ձգտում եք միևնույն նպատակին։ Լոռիդարից տարբերվում է կ միայն եղանակների հարցում եւ ոչ թե էյությամբ։ Հասեք նրան, որ ձեր ծրուցակիցը հենց սկզբից ասի. Այո, այո։ Ճանացեք նրան, հնարավորություն չտալ ասելու ոչ։ Баցասական պատասխանը ասում է պրոֆեսոր Օվերստրիթը իր ազդեցությունը մարդու վարկածի վրա գրքում։ Իրենից ներկայացնում է ամենադժվար անհաղթահարելի խոչնդոտը։ Բավական է մարտնասի ոչ ոք, որ նրա ինքնասիրությունը սկսում է պահանջել, որ նա մնա հետևողական իջ դատողություններում։ Ավելի ուշ նա կարող է հասկանալ, որ իր ոչ անտեղի է անտեղի էր։ Չնայած դրան, նա պետք է հաշվի նստի իր ཐանկարժեք ինքնասիրության հետ։ Մի անգամ որևէ կարծիք հայտնելով նա ապարտավոր է դրան հավatari մնալ։ Ահա թե ինչու խիստ կարևոր է, որ մենք անմիջապես դրթենք մարտուն մեզ դրական պատասխանտալ։ Ճոշտար հրետորը կարողանում է հենց սկզբից զրուցակցին ստիպել, որ նա ամբողջ ժամանակ իրեն այոսի։ Դրանով նահատում է այն բանին, որ իր ունկնդիրների գիտակցության մեջ տեղի ունեցող հոգեբանական տեղաշարժն ընդանում է իր համար ցանկալի ունով։ Դա հիշեցնում է բիլիարդի գնդակի շարժումը։ Եթե նրան ուղղեք դեպի որևէ կետ, ապա կպահանջվի որոշակի ուժ, որปիսի նա փոխի իր հետագիծը։ Էլ ավելի նշանակալի ուժ կպահանջվի։ Նրան հետադարձ ուղություն տալու համար։ Հոկեբոնական տեսակետից մդքերի ընդհացն այստեղ բոլորովին parz է։ Եթե մարթը վստահորեն ասում է ոչ, ապա նա ոչ թե parzապես արտասանում է երկու տարից կազմված բար, այլ անհամեմատ ավելի մեծ բան է անում։ Նրա ողջ օրգանիզմը, ներքին սկելեցիայի գանձերը, նյարդային համակարգը, մկանները դրամադրվում են ակտիվ հակազդեցության։ Այնպիսի տպավորություն է ստեղծում, որ մարդը կարծես թե ֆիզիկապես հետ է քաշվում կամ էլ ուրվոր է հետ գքաշվի զезնից, ընդորում երբեմն դա բավական նկատելի է լինում։ Կարճ ասած նրա ողջ նյարդհամակարգը հལ་վում է, պատրաստվելով ձեզ հակահարված տալ։ Իսկ երբ ընդհակառակը նա ասում է, այո, ոչ մի հակազդեցության ռեակցիա նրա մեջ տեղի չի ունենում։ Նրա օրգանիզմը ձեզ ընթരാջ կնալու, ձեզ հետ համաձայնվելու բացահայտ վճռականություն է ցուսաբերում։ Այդ պատճառով էլ որքան շատ այոներ կարողանանք ստանալ մեր զրուցակցից, հենց ամենասկզբից, այնքան ավելի հավանական է որ մեզ կհաջողվի հակել նրան մեր վերջնական առաջարկության ընդունմանը։ Այդ մեթոդը դրական պատասխանների մեթոդը շատ ճարզ է։ Եվ այն ու ամենայնիվ, այն ամենուրեք արհամարում է Հաճախ այնպիսի տպավորություն է ստեղծվում, որ կարծես թե մարդիկ սեփական նշանակալիության գիտակցությունը ձзерք են վերում դիտավորյալ իրենց հանդեպ դժնամական վերաբերմունք առաջացնելով։ Արհամարական հայացքների տեր մարդը գնում է իր պահպանողական գործընկերների հետ խորթակցության եւ անհամբերությամբ օգտում է անմիջապես կատաղեցնել նրանց։ Իսկ դա նրան առանձնապես ի՞նչ է տալիս։ Եթե նա այդպես է վարվում, իայն իրեն հաճույք պատճառելու համար, ապա նրան դեռ կարելի է ներել։ Իսկ եթե ցանկանում է դրանով ինչ-որ բանի հասնել, նշանակում է նա իսկապես տգետ է հոգեբանության տեսակետից։ Թույլ տվեք ուսանողին կամ հաճախորդին երեքային ամուսնուն կնոջը, հենց ամենասկզբից զեզասել ոչ, եւ զեզնից կպահանջվի հրեշտակային իմաստություն եւ համբերություն այդ ցասումնալից մերժումը համաձայնության փոխելու համար։ Այդ դրական պատասխանների մեթոդիկ իրառումը հնարավորություն տվեց Ջեյմս Էբելսոնին Նյու Յորքի Գրինվինչյան խնայողական բանկի ղանձապահին ձերկ բերել նոր ավանդատու, որից հակառակ դեպքում կարող էր զրկվել։ Այդ մարդը եկավ հաշիվ բացելու՝ պատմում է Էվերսոնը։ Եվ ես նրան լրացնելու համար տվեցի ինձ սովորական բլանկը, որը շարցերին նա պատասխանեց ցիրով, մյուսներին պատասխանել կտրականապես հրաժարվեց։ Մինչև մարդկային փոխարաբերությունների խնդիրների ուսումնասիրելը Ես այդ պոտենցիալ գնորդին կհայտարարեի, որ քանի որ նա հրաժարվում է պահանջվող տեղեկությունները տալուց, մենք չենք կարող նրա համար հաշիվ բացել։ Ամոթով պետք է խոստովանեմ, որ ինքս այդպես էլ վարվում է յանցալում։ Ինքնստինքյան հասկանալի է, որ այդպիսի վերջնագիր ներկայացնելով ես ինձ բարձրության վրայ եզգում։ Ես հասկանում եի թե ով է, է այստեղ տերը, եւ թույլ չէի տալիս արհամարել մեր կարգու կանոնը։ Սակայն նման վերաբերմունքը հասկանալի է այն մարդու մոտ, որն այստեղ է եկել մեր հաջախորդ դառնալու։ Չեր կարող առաջացնել այնպիսի զգացողություն, որ նրա գալուն այստեղ ուրախ են, ինչպես նաև առաջ բերել սեփական նշանակալիության դիտակցություն։ Այդ առավոտ ես որոշեցի ցուսաբերել մի փոքր ողջամտություն։ Որոշեցի խոսակցությունը վարել ոչ թե այն մասին, ինչ բանկը ցանկանում, այլ այն մասին, ինչ հաջախորդն է ցանկանում եւ առաջին հերթին հասնել նրան որնա հենց սկզբից ասի, այո։ Այդ պատճառով ես համաձայնվեցի նրա հետ նկատելով, որ տեղեկությունները, որ ինքը հրաժարվում է տալ, այնքան էլ անհրաժեշտ չեն։ Ենթադրենք այնուամենայնիվ, ասացի ես, որ ձեր մահից հետո ձեր հաշվում կմնա որոշակի գումար։ Մի թե դուք չեք կամենա, որ բանկն այդ դրամը փոխանցի ձեր մտիկ ազգականին, որն ունի դրա որինական իրավունքը։ Այո, իհարկե, պատասխանեց նա։ Զգչի թվում արդյոք շարունակեցի ես, որ լավ կլիներ, եթե դուք նշեիք ձեր մտիկ ազգականի անունը, որովհետև ձեր մահվան դեպքում մենք կարողանայինք առանց խալվելու եւ ուշացնելու կատարել ձեր կամքը։ Նա նորից կրկնեց՝ այո։ Երիտասարդի դրամադրությունը փոխվեց, լավացավ, երբ նրան པարզ դարձավ, որ մենք հարցնում ենք այդ տեղեկությունների մասին ոչ թե մեր, այլ իր շահերից ելնելով։ Եվ գնալուց առաջ երիտասարդը ոչ միայն հաղորդեց իրեն վերաբերող բոլոր տվյալները, այլև ինք խորհրդով բացեց վստահված հաշիվ մոր անունով եւ հաջիկով պատասխանեց նաեւ նրան վերաբերող բոլոր հարցերին։ Ես հասկացա, թե քանի որ ինձ հաջողվեց ամենասկզբից դրդել նրան այո-այո պատասխանել, այո նա մոռացավ վեճի առարկայի մասին եւ հաջիկով անում էր այն ամենը, ինչ ես նրան խորհրդեի տալիս։ Իմ տարածքում մի մարդ կար որին մեր ընկերությունը շատ էր ցանկանում վաճառել իր արտադրանքը։ Պատմում է Ջոզեֆ Էլիսոնը, Westin Chaos ֆիրմայի շրջիկ գործակալը։ Իմ նախորդը 10 տարի շարունակ այցելել էր նրան։ Այդպես էլ ոչինչ չվաճառելով։ Երբ այդ տարածքն ինձ անցավ, ես 3 տարի համառորեն անցնում էի նրա մոտ, բայց նույնպես ապարդյուն։ Ի վերջո 13 տարվա այցելությունից եւ բանակցություններից հետո մենք նրան մի քանի շարժիչ վաճառեցինք։ Ես կարծում էի, որ եթե արտադրանքի այդ բաժինը բավարարի գնորդին, ապա դրան կհետևի ևս մի քանի 100 շարժիչի պատվեր։ Այսpisին էին իմ սպասելիքները։ Մի թե սխալայի մտածում։ Ես գիտեի, որ շարժիչները միանգամայն ցարքին վիճակում են։ Այդ պատճառով, երբ 3 շաբաթ հետո նրան ներկայացա, դրամատրությունը շատ բարձր էր։ Բայց այն երկար չի մնաց այդpisին, քանի որ գլխավոր ինժիները ինձ ողջում է ցեծող արտահայտությամբ։ Էլիսոն Ես չեմ կարող ձեզնից գնել մնացած շարժիչները։ Ինչու՞։ Զարմացած հարցրի ես։ Ինչու՞։ Որովհետև ձեր շարժիչները չափից ավելի են տականում։ Նրանց ձերկտալ հնարավոր չէ։ Ես գիտեի, որ Վիճելը ոչ մի իմաստ չուներ։ Ես ճափազանց երկար ժամանակ էի փորձել այդ մեթոդն օգտագործել։ Այդ ժամանակ մտածեցի։ Ինչպես անել, որ նա պատասխանի այո։ Լսեք, պարոն Սմիթ, ասացի ես։ Ձեզ հետ 100% ով համաձայն եմ։ Եթե այդ շarjիչները չափից ավելի են տականում, չարգե որ դուք դրանից ելի գնեք։ Ձեզ անհրաժեշտ են այնպիսի շarjիչներ, որոնք տականում են ոչ ավելի, քան թույլատրվում է էլեկտրատեխնիկական արդյունաբերության ազգային միության կողմից հաստատված ստանդարտներով։ Այնպես չէ։ Նա համաձայնեց։ Ես նրանից ստացա իմ առաջին այո։ Մյուսի ստանդարտներով նախատեսվում է, որ ճիշտ նախագծված շարժիչի ջերմաստիճանը կարող է ըստ Fahrenheit-ի 72 աստիճանով բարձրանալ շինության ներսի ջերմաստիճանից։ Ճիշտ է։ Այո, համաձայնեցնա։ Ես չվիճեցի։ Միայն հարցրի, ինչ պիսին է ջերմաստիճանը զեսմոտ արտադրամասում։ Արտադրամասում, ասաց նա, մոտավորապես 75 աստիճան է ըստ Fahrenheit-ի։ Դե ի՞նչ, պատասխանեցի ես։ Եթե արտադր amassում 75 աստիճան է եւ դրան ավելացնենք ավելացնեն 72 աստիճան, ապա ընդհանը կլինի 147 աստիճան ըստ վարենհայթի։ Միթե չեք խաշի ձեր зерքը, եթե պահեք այն 147 աստիճան ջերմություն ունեցող ջրի շթիտակ։ Նա նորից ստիպվա զեր ասել, այո։ Իսկ ես չի թվում, որ ավելի լավ կլիներ այդ շարժիչներին зерկով չդիպչել։ Այո։ Թերևս դուք իրավացի եք։ Խոստովանեցնա։ Մենք զրուցեցինք եւս մի քանի րոպե։ Այնուհետև նա կանչեց քարտուղարուհին եւ մեզ հաջորդ ամսվա համար 3500 դոլարի լրացուցիչ պատվեր տվեց։ Ես շատ տարիներ գործրի։ ຫນաեւան թիվ հազարավոր դոլարների պատվերներ, միջև որ վերջապես գիտակցեցի, որ իմաստ չունի գնորդի հետ վեճի բռնվել, եւ որ շատ ավելի շահավետ ու հետաքրքիր է ինքն իրեն ստիպել իրերին նայել զրուցակցի աչքերով եւ փորձել դրդել նրան ասելու այո։ Սոկրատեսը, որին Աթենական բռռային անվանում։ Հրաշալի մարդ է, ճնայած այն բանին, որ քայլում էր Ոտաբոբիկ եւ ամուսնացել էր 19-ամյա աղջկա հետ, երբ արդեն լրացել էր 40-ը եւ ճաղատացել էր։ Արմատապես փոխելով մարդկության մտածողության ողջ ընթացքը, նա արեց այն, ինչ մարդկության պատմության մեջ քչերին է հաջողվել։ Եվ այժմ նրա մահից 2300-ամյակ անց նրան մեծարում են որպես մեկ ն ամենամեծ տուն փիլիսոփաներից որոնք համոզելու իրենց արվեստով երբևէ ազդել են այս վեճերով բռնված աշխարի վրա։ Որն է նրա մեթոդը։ Միթենը ասում է՝ մարդկանց, որ նրանք իրավացի չեն։ Ո՜ ոչ, միայն ոչ Սոկրատեսը։ Նա դրա համար çapazants խելացի էր։ Նրա մոտեցումը, որ այժմ հայտնի է Սոկրատեսյան մեթոդ անունով, հիմնվում է զրուցակցից դրական պատասխան ստանալու ճգտման վրա։ Նա տալիս էր այնպիսի հարցեր, որոնք իր ընդդիմախոսին ստիպում էին համաձայնվել իր հետ եւ կրկին ու կրկին հասնում էր իր իրավացիության ճանաչմանը իսկ դրանով էլ նաեւ բազմաթիվ դրական պատասխանների նա շարունակում էր հարցեր տալ այնքան ժամանակ մինչեւ որ իվերչո նրա ընդդիմախոսը գրեթե իրեն հաշիվ չտալով հանգում էր հենց այն եզրակացությանը որի համար կարող էր կատաղի վիճել մի քանի օրը առաջ Հաջորդ անգամ, երբ մենք մահուճապ ցանկություն կունենանք որևէ մեկին ասելու, որ նա իրավացի չէ, եկեք հիշենք ծեր Ոտապոբիկ Սոկրատեսին եւ զրուցակցին հագիստ հարցնանք։ Հարց, որի պատասխանը կլինի այո։ Չինացիները մի ասացվածք ունեն, որն արտացոլում է երբեք չփոփոխվող արևելքի բազմադարյա իմաստությունը։ Հագիստ խայլողը հերուն կգնա։ Այդ իմաստուն չինացիները 5000 տարի ցածացին մարդկային բնավորությունը հասկանալու համար եւ դարձան ճափազանց խորաթափած հագիստ քայլողը հերրու կգնա։ Այսписով, եթե ցանկանում եք որևէ մեկին հակել ձեր տեսակետին, կատարեք 5-րդ կանոնը։ Ստիպեք ձեր զրուցակցին անմիջապես պատասխանել այո։ Գլուխ 6-րդ։ Փրկարար յելք բողոքները քննելիս։ Շատերը, երբ ցանկանում են որևէ մեկին հակել իրենց տեսակետին, չափից դուրս շատ են խոսում։ Իրենց վրա թանկ նստող այդ սխալը հատկապես հաճախ են թույլ տալիս առևտրական գործակալները։ Արտահայտվելու հնարավորություն տվեք ուրիշին։ Նա ձեզնից ավելի քաջատեղյակ է իր գործերին ու խնդիրներին։ Այդ պատճառով հարցեր տվեք նրան։ Թող նա ինչ որ բան հայտնի ձեզ։ Եթե նրա հետ համաձայն չեք, ձեզ մոտ կարող է նրա խոսքն ընդհատելու գայթակղություն առաջանալ։ Այդպիսի բան չանեք։ Դա վտանգավոր է։ Նա ձեզ վրա ուշադրություն չի դարձնի, ինչև չդատարկի դա իր մեջ կուտակված բոլոր գաղափարները։ Այդ պատճառով լսեք նրան համբերությամբ եւ անկանխատեսելիությամբ։ Ցույցաբերեք անկեղծություն։ Հնարավորություն տվեք նրան մանրամասնորեն շարադրելու իր մտքերը։ Արդարացնում է արդյոք իրեն նման վարվելաձևը ղորտսնական հարաբերություններում։ Եկեք տեսնենք։ Ահա մի մարդու պատմությունը, որը ստիպված է եղել դիմել դրան։ Մի քանի տարի առաջ ԱՄՆ-ի խոշորագույն ավտոմոբիլային ֆիրմաներից մեկը բանակցություններ էր վարում Պաստարացու գործվածքի խոշոր պատվերի համար տարեկան պահանջների չափով։ Գործվածքեղենի 3 առաջնակար ֆաբրիկաներ պատրաստել էին կտորեղեն 9 նմուշներ։ Ավտոմոբիլային ընկերության վարիչները ցանոթացան բոլոր նմուշների հետ եւ յուրաքանչյուր մատակարարողի հայտնեցին որ այսինչ օրը իր ներկայացուցչին հնարավորություն կտրվի հանդես գալու եզրափակիչ լույթով պայմանագրի մասին իր ընտրանկի հիմնավորմամբ։ ՋԲՌ-ն տեքստիլ ֆիրմաներից մեկի ներկայացուցիչը նշված վայրը եկավ հիվանդ վիճակում։ Նրա փոկորտը խիստ բորբոքվել էր։ Երբ ավտոմոբիլային անկերության վարիչների խորթակցությունում զեկուցելու հերթը հասավ ինձ ասաց ռեն այս մասին հայտնելով ինձ ասընթածներից մեկի ունկնդիրներին ձայնս կտրվեց ես կարողանում էի հազիվ շշուկով խոսել ինձ հրավիրեցին դահլիճ եւ ես հայտնվեցի գործված քեղենի մասնագետի գնումներով զբաղվող գործակալի առեֆտերի գործով տնորենի եւ ընկերության ղեկավարի հետ դեմ հանդիման ես վոդկի կանգնեցի եւ ճառարտ assassin-ը խիզախ փորձարեց սակայն իմ կոկորտից միայն ծավծվող դուրս եկավ Բոլոր ներկաները նստած էին մի սեղանի շուրջ եւ ես մի թերթիկի վրա գրեցի Ջենտլմեններ զայնս կտրվել է ես չեմ կարող խոսել ես կխոսեմ ձեր փոխարեն ասաց ፕրեզիդենտը եւ այդպես էլ արեց նա ցոցադրեց իմ նմուշները ընդգծելով նրանց դրական հատկությունները իմ գործվածկերի արժանինքների արթիվ աշխուժ վիճաբանություն ցակեց եւ ፕրեզիդենտը քանի որ յելույթեր ունենում իմ փոխարեն բռնեց իմ կողմը Իմ անձնական մասնակցությունն այն էր, որ ես ճպտում եի գլխով անում եւ երբեմն зерկերով զանազան շարժումներ անում։ Այդ եզակի խորթակցության հետևանքով ես ստացա մի պայմանագիր, որը նախատեսում էր 500.000 יارد պաստառացու գործվածքի մատակարարում 1.600.000 դոլար ընդհանուր գումարով։ Դա ամենախոշոր պատվերներ, որ ես երբևիցե ստացել եի։ Ես գիտեմ որ այդ պայմանագիրը կկործնեի, եթե զայնըս չկտրվեր։ Միայն պատահական շնորիվ ես հասկացա, թե երբեմն որքան շահավետ է լինում ուրիշին խոսել թույլտալը։ Նույնիսկ մի հայտնagorցություն է արել Ջոզեֆ Ս. ս. Ուեբը, Ֆիլադելֆիայի էլեկտրատեխնիկական ընկերության աշխատակիցը։ Մի անգամ նա տեսչական շրջագայություններ կատարում Փենսիլվանիա նահանգի յուղական վայրերում, ցանոթանալով այն շրջանին, որտեղ բնակվում էին հոլանդացի բարգավաճող ферմերները։ Այդ մարտիկ՝ ինչու են օգտվում էլեկտրականությունից։ Հարցրեց նա ընկերության տեղական լիազորին, երբ անցնում էին մի լավ խնամված ֆերմայի մոտով։ Կծծի մարտիկեն՝ միթե հնարավոր է նրանց որևէ բան վաճառել։ Անբարիացկամությամբ պատասխանեց լիազորը։ Եվ batim նրանք ընկերության վրա աตา ունեն։ Ես արդեն փորձել եմ։ Անհոսալի գործ է։ Հնարավոր է, որ դա հենց այդպես է։ Բայց Ուեբը որոշեց ամենայն դեպս փորձել եւ ծեցեց մոտակա տանդուրը։ Այն մի փոքր բացվեց, այնպես որ առաջացավ միներջճերկ եւ այնտեղից երևաց Mrs. Drukenbord-ը։ Հենց որ նա տեսավ անկերության լիազորին, ասաց Ուեբը դեպքի մասին պատմելիս։ Շրղկացրեց դուրը հենց մեր քթի առաջ։ Ես նորից ծեցեցի դուրը եւ նա նորից բացեց։ Բայց այժմ արդեն մի պատճառով որը պիսի ասի այն ամենը, ինչ մտածում է մեր եւ մեր ֆիրմայի մասին։ Միսիս Դրուկենբորդ ընդwidehatցի նրան։ Ներեցեք անհանգստացնելու համար։ Բայց ես չեմ եկել զեզ համոզելու, որ էլեկտրականություն անցկացնեք։ Ես միայն ուզում եի ձեզնից ծու գնել։ Նա ավելի լայն բացեց դուռը եւ կասկածանքով սկսեց մեզ նայել։ Ես նկատել եմ, որ դուք դոմինիկյան ցեղի հراշալի հավեր ունեք, ասացի ես։ Եվ կուզենայի իմ 2 տասնյակ թարմ ծու գնել։ Դուրը մի փոքր ավելի լայն բացվեց։ Իսկ որterից գիտեք, որ իմ հավերը դոմինիկյան ցեղի են։ Հարցրեց նա արտնացող հետաքրքրությամբ։ Ես ինքս զբաղվում եմ հավաբուծությամբ, պատասխանեցի։ Եվ պետք է ասեմ, որ այդ ցեղի այսքան հրաշալի հավեր դեռևս չեմ տեսել։ Այդ դեպքում ինչու՞ չեք ձեր սեփական հավերի ծվերն օգտագործում։ Հարցրեց նա դarrևս մի փոքր կասկածանքով որովհետև իմ հավերը սպիտակ ձվեր չենացում և քանի որ ինքները զբաղվում եք եփու թափով ձեզ իհարկե հայտնի է որ սպիտակ ձվերը խմորեն պատրաստելու գործում չեն կարող համեմատվել դարչնագույն ձվերի հետ իսկ կինըս հպարտանում է իշտօրթերով այդ ժամանակ միսիս դրուկենբորն արդեն բարեհաճել էր դուրս գալ սանդղամուտք եւ նրա դրամատրությունը նկատելիորեն լավացել էր Մինչ այդ ես նայեցի շուրջըս եւ նկատեցի խնամքով կառուցված հավանոցը։ Իմիջայլոց մի շձրուկեն բորտ շարունակեցի ես։ Գրաս կգամ, որ ձեր հավերն ավելի շատ եկամուտ են բերում։ Քան ստանում է ձեր ամուսինը կովերից։ Շըրըմփ դա նրա զգայուն թելերին կպավ։ Իհարկե։ եւ նա ուրախությամբ սկսեց պատմել իր հաջողությունների մասին։ Սակայն ցավոք ոչ մի կերպ չի կարողանում հասնել նրան որ ծեր հաստագլուխը Իրամոսինը ընթունի այդ։ Նա մեզ առաջարկեց դիտել Հավանոսը։ Շրջելիս աչքովս ընկավ մի քանի մանր բարեփոխումներ, որ նա արել էր այնտեղ։ Եվ ես եղա անկեղծ իմ գնահատականում ու շռայլ գովեստում։ Ես նրան հանձնարարեցի կերերի որոշ տեսակներ եւ խորուր տվեցի փոխել ջերմաստիճանային ռեժիմը։ Ինչպես նաեւ նրանից որոշ հարցերի վերաբերյալ խորհուրդներ հարցրի։ Շուտով մենք սիրով միمیانց այդ փոխանակում էինք մեր փորձը։ Ասպասելի օրեննա հիշեց, որ իր հարևաններից ոմանք իրենց հավանոցներում էլեկտրականություն են անցկացրել, որը ըստ նրանց հրաշալի արդյունքներ է տվել։ Նա ցանկանում էր, որ ես ազնվորեն ասեմ, թե արդյոք արժե, որ ինքնեն նույնն անի։ Երկու շափատանց միսիս Դրուկենբորդի հավերը էլեկտրական լամպերի խթանող լույսիտակ ծրիվ տալով կերը բավարարված կճկչում էին։ Ես ստացային պատվերը։ Նա սկսեց տանալ ավելի շատ ծու։ Բոլորը գոհ էին բոլորը շահել էին սակայն ին պատմության էությունն այն է որ ինձ երբեք չէր հաջողվի հասնել այդ Փենսիլվանիան հոլանդոյի ֆերմերի համաձայնությունը էլեկտրականություն անցկացնելու համար եթե նրան թույլ չտայի առաջինը խոսել այդ մասին այդ պիսի մարդկանց անհնար է որևէ բան վաճառել անհրաժեշտ է հասնել այն բանին որ իրենք ցանկանան գնել վերջերս նյու յորք հերալ տրիբյուն լրագրի ֆինանսական սյունակում Արտասովոր ընդունակությունների եւ փորձի տեր մասնագետ հราวիրող մի մեծ հայտարարություն տպագրվեց։ Հարցեի փոխարեն նշված էր փոստարկղի համարը։ Այդ հայտարարությանն արձագանքեց Չարլզ Թ. Քեբիլիսը։ Մի քանի օր հետո նրան ուղարկեցին մի գրություն, որով հราวիրում էին հարցազրույցի։ Մինչ այնտեղ գնալը նա երկար ժամեր անցկացրեց Ուել Սթրիթում, ջանալով որքան հնարավոր է շատ բան իմանալ տվյալ ֆիրման հիմնած մարդու մասին։ Հարցազրույցի ընթացքում նա նկատեց. Ես շատ հպարտ կլինեի, եթե աշխատեի մի կազմակերպությունում, որն ունենար նույնքան նվաճումներ, որքան դուք։ Որքան ինձ հիտնի է, դուք ձեր գործնեությունը սկսել եք 28 տարի առաջ, ունենալով միայն աշխատասենյակ եւ սղագրույի, ճիշտ է։ Գրեթե յուրաքանչյուր ոք, որ հասել է հաջողությունների, սիրում է հիշել այն դժվարությունները, որոնք հաղթահարել է կյանքի սկզբնական շրջանում։ Այդ մարդը բացառություն չեր կազմում։ Նա երկար ժամանակ պատմում էր, թե ինչպես է սկսել, չունենալով ոչինչ, բացի 450 դոլար արձեռն գումարից և ինքնաթիպ մի գաղափարից։ Նա հիշեց, թե ինչպես էր իր համար ճանապարհ հարթում։ Ինչպես էին իրեն համոզում հրաժարվել իր ձեռնարկումից և ծաղրում, ինչպես էր աշխատում առանց հանգստի, նույնիսկ Կիրակի և տոնօրերին օրական 12-ից 16 ժամ։ Ինչպես էր ի վերջո Ինքը հաղթահարել բոլոր դժվարությունները եւ հասել նրան, որ այժմ Wall Street-ի ամենախոշոր գործարար մարտիկ տերեկությունների եւ խորհուրդների համար դիմում էին իրեն։ Նա հպարտանում էր իր կյանքի պատմությամբ եւ դրա لیاقتար իրավունքն ուներ, եւ նա մեծ բավականությամբ էր պատմում այդ մասին։ Վերջում նա համառոտակի հարց ու փորձ արեց Քեբելիսին՝ իր նախկին ծառայողական գործնեության մասին, իսկ այնուհետեւ հravireц իր սխ պրեզիդենտներից մեկին եւ ասաց Ես կարծում եմ որ սա հենց այն մարդն է որ մեզ պետք է Քեպելիսը չծուլացավ տեղեկություններ հավաքել իր ապագա պետի մասին նա հետաքրքրություն ցուցաբերեց իր զրուցակցի հանդեպ նրա քննիչների հանդեպ հնարավորություն տվեց նրա խոսել որքան սիրտն ուզում է եւoverlineնապաստ տպավորություն թողեց ճշմարտությունն այն է որ նույնիսկ մեր բարեկամները կնախընտրեն պատմել մեզ իրենց հաջողությունների մասին քան թե լսել թե ինչպես ենք մենք ապրելում մեր հաջողություններով ֆրանսիացի փիլիսոփա լարուշ վուկոն ասել է եթե դուք ուզում եք ճշտամիներ ունենալ գերազանցեք ձեր բարեկամներին իսկ եթե ուզում եք բարեկամներ ունենալ ուրեմն թող ձեր բարեկամները գերազանցեն ձեզ ինչու է սա արդարացի որովհետև եթե մեր բարեկամները գերազանցում են մեզ Նրանք զգում են սեփական նշանակալիությունը, իսկ եթե մենք ենք նրանց դերազանցում, նրանք ունենում են թերarjեկության զգացում եւ դրա հետ կապված նախանձ եւ խանդ։ Գերմանացիներն ունեն մի ասացվածք, որի ազատ թարգմանությունը մոտավորապես այսպեսին է. Ամենաանկեղծ ուրախությունը չարախնդությունն է, որ մենք զգում ենք այն մարդկանց դժբախտության հետևելիս, որոնց նախանձում ենք։ Կամ այլ խոսքերով ասած Ամենակեղծ ուրախությունը այն ուրախությունն է, որ մեզ պատճառում են ուրիշների անախորժությունները։ Այո։ Ձեր բարեկամներից ոմանք հավանաբար ավելի շատ բավականություն են ստանում ձեր անախորժություններից, քան ձեր հաղթանակներից։ Այդ պատճառով էլ եկեք pakasացենք մեր նվաճումները, եկեք համեստություն ցուցաբերենք։ Դա միշտ անվրեպ է գործում։ Իրվինկոբը ճիշտ գործելակերպեր ղիդարում։ Մի անգամ մի փաստաբան դատարանում իբրև ՎԿ հանդես եկող Քոբին հարցրեց. Որքան ես հասկանում եմ, միստեր Քոբ, դուք Ամերիկայի ամենանշանավոր գրողներից մեկն եք, ճիշտ է։ Հավանաբար իմ բախտն ավելի է բերել, քան ես դրան արժանի եմ, - պատասխանեց Քոբը։ Մենք պետք է համեստ լինենք, քանի որ և դուք, և ես այնքան էլ մեծ արժեք չենք ներկայացնում։ Մենք երկուսս էլ կը լքենք այս աշխարը եւ 100 տարի հետո բոլորովին մոռացված կը լինենք։ Կյանքը չափազանց կարճ է մեր ճնջին նվաճումների մասին պատմությունները ուրիշներին զանգ្រացնելու համար։ Ավելի լավ է դրա փոխարեն խրախուսենք նրանց խոսելու իրենց մասին։ Եթե լավ մտածեք, ապա դուք առանձնապես բարձնալու արդի դիունեք։ Գիտեք արդյոք ինչն է հանգարում ձες դառնալու ապուշ։ Սոսկ աննշան մի բան։ Յոդի ընդհանր մը փոքր քանակություն ձեր վահանաձև գեղձում։ Եթե վիրաբույժը բացաներ ձեր վահանաձև գեղձը եւ այնտեղից հրածներ մի քիչ յոդ, դուք կվերափոխվեիք ապուշի։ Մի քիչ յոդ, որը կարելի է գնել 5 ցենտով անկյունի դեղատնից։ Ահա այն ամենը, ինչը գտնվում է ձեր եւ հոգեբուժարանի միջև։ 5 ցենտի յոդ։ Չէ՞ որ դրանով առանձնապես չես մարծենա։ Այսպիսով, եթե ցանկանում եք որևէ մեկին հակել Ձեր տեսակետին, կատարեք 6-րդ կանոնը։ Թող ավելի շատ Ձեր ծրուցակիցը խոսի։ Գլուխ 7-րդ։ Ինչպես հասնել համագործակցության։ Միթե դուք ավելի շատ չեք հավատում այն գաղափարներին, որոնք ծնվել են Ձեր գլխում, քան նրանց, որ Ձեզ մատուցվում են արտաթե սկուտերի վրա։ Իսկ եթե դա այդպես է, Ապա խելամիտի արդյոք ձեր գաղափարներն ուրիշի վզին փաթաթելը։ Միթե ավելի խելամիտ չէր լինի գործել ակնարկներով եւ թույլ տալ զրուցակցին ինքնուրույն հանգելու համապատասխան եզրակացությունների։ Բերենք օրինակ։ Ֆիլադելֆիացի Ադոլֆ Սելցի ինտասընթացներից մեկի ուն կնդրի մոտ անսպասելի անհրաժեշտություն ծագեց ոքեվորելու ավտոմեքենաներ վաճառող գործակալների քայքայված եւ բարոյալակված խմբին։ Հավաքելով խորթակցելու նա խնդրեց նրանց հնարավորին չափ մանրամասն հայտնել այն ամենը, ինչ իրենից սպասում են։ Նրանց արտահայտելուն զուգընթաց նա վերջիններից դատողությունները գրում էր գրատախտակին։ Այնուհետև ասաց. Ես կանեմ այն ամենը, ինչը ինձնից սպասում եք։ Իայժم քույզնայ, որ ինձ հայտնեիք, թե ձեզնից ինչպիսի սпасելիքների իրավունք ունեմ ես։ Պատասխանները ճուշացան։ Օրինապախություն, ազնվություն, ձեռներացություն, լավատեսություն, կոլեկտիվիզմի ոգի, ոգևորությամբ լի 8 ժամյա աշխատանք։ Մի գործակալ պատրաստակամություն հայտնեց աշխատել օրական 14 ժամ։ Խորհրդակցելուց հետո դրամադրությունը բարձրացավ, նոր գաղափարներ ծագեցին, և Սելցը հայտնեց ինձ, որ սպառումը զգալիորեն ավելացել է։ Աշխատակիցներն ինձ հետ կնքել են բարոյական պայմանագրի նման մի բան, ասած Սելցը Եվ քանի դեռ ես կատարում էի իմ բաժինը, նրանք լի էին իրենց վրա վերծրած պարտականությունները կատարելու վճռականությամբ։ Հենց այդ հանգամանքն էլ, որ մենք համատեղ քննարկեցինք նրանց ցանկություններն ու զգտումները, հանգեցացավ անհրաժեշտ բարոյական խթան նրանց համար։ Ոչ մեկին բավականություն չի պատճառում, երբ ամենքեր փորձում են իր վզին փաթաթել որևէ իր կամ մատնացույց են անում իր անելիքը։ Մեզ համար ավելի հաճելի է կարծել որ գնումներ ենք անում սեփական ցանկությամբ կամ գործում սեփական դրծմամբ մենք սիրում ենք որ հաշվի առնվեն մեր ցանկությունները մեր կարիքները մեր հայացքները վերցնեն օրինակ ยուջին ուեսնի հետ պատահած դեպքը նա կոմիսիոն հัดկացումների արդիվ հազարավոր դոլարներ կորցրեց ոչ թե որ յուրացրեց այդ ճշմարտությունը նա էսքիզները վաճառում Նա դրանք վաճառում է դեկորատորների եւ տեքստիլ ձեռնարկությունների համար նկարժներ ստեղծող ստուդիային։ 3 տարի շարունակ Uels-ը ամեն շափհատ այցելում էր Նյու Յորքում դեկորատիվ արվեստի գծով առաջատար մասնագետներից մեկին։ Նա երբեք չի մերժում ինձ ընդունել, բացատրեց Uels-ը, բայց երբեք ոչինչ չեր գնում։ Նա միշտ շատ ուրախadir նայում էր իմ տարած էսքիզերին եւ հետո ասում. «Ոչ, Uels-ը, իմ կարծիքով Մենք այսօր իրար չենք հասկանում։ Բազմաթիվ անհաջողություններից հետո Ուելսն է հասկացավ, որ ակնհայտորեն գտնվում է ինչ որ հոկեբանական շաբլոնի իշխանության ներքո։ Դրա համար էլ որոշեց շփապատական մեք երեկո հդկացնել այն բանի ուսումնասիրմանը, թե ինչպես ազդել մարթու վարկածի վրա, ինչպես նոր մտահաղացումներ գտնել, ինչպես ոգևորություն առաջացնել։ Մի հրաշալի օր նա որոշեց իր առել նոր մտեցում։ Նկարիչների ձեռքից վերցնելով մի քանի անավարտ էսքիզներ, նա շտապեց իր գնորդի դասենյակը։ «Ես ցանկանում եմ ձեզ խնդրել, որ ինձ մի փոքր ճարայություն մատուցեք», - սկսեց նա։ «Ահա ձեզ մի անավարտ էսքիզ։ Բարի եղեք, խնդրեմ։ Խորուր տալ թե ինչպես ավարտենք այս էսքիզները, որปիսի դրանք համապատասխանեն ձեր պահանջներին»։ Գնորդը մի որոշ ժամանակ առանց խոսքի զննեց էսքիզները, իսկ հետո ասաց թողեք դրանք ինձ մոտ ուեսըն եւ եկեք մի քանի օրից ուեսընը եկավ 3 օր հետո ստացավ իրեն անհրաժեշտ հաննարությունները էսքիզները հետ տարավ ստուդիա որտեղ դրանք ավարտեցին պատվիրատուի մտահոգացումներին համապատասխան արդյունքը դրանք բոլորն ընդունվեցին դա ինա মিস առաջ էր այդ ժամանակից իվեր այդ գնորդը պատվիրեց եւս տասնյակ էսքիզներ կատարված իր մտահոգացումներին համապատասխան Եվ USON-ի կոմիսիոն մակուր եկամուտը կազմեց ավելի քան 1600 դոլար։ Այժմ ինձ համար པարզ է, թե ինչու տարիներ շարունակ ոչինչ չէի կարողանում վաճառել այդ գնորդին, ասում է USON-ը։ Ես բնդում եի, որ նա գնի այն, ինչը իմ կարծիքով իրեն պետք էր։ Հիմա եսանում եմ ճիշտ հակառակը։ Ես դրթում եմ նրան ինձ գաղափարներ տալ։ Հիմա նա զգում է, որ ինքն է ստեղծում նկարները։ Եվ դա իսկապես այդպես է։ Հիմա ինձ պետք չէ նրան վաճառել։ Նա ինքն է գնում։ Նյու Յորքին հանգապետ եղած ժամանակ Թեոդոր Ռուզเวลտը հասնում է ապշեցուցիչ արդյունքների։ Նա խավական պարագլուխների հետ լավ հարաբերություններ ուննելով, այնուամենայնիվ անշեղորեն անցերկացնում այնպիսի ռեֆորմներ, որոնք բոլորովին նրան սրտով չէին, եւ ահա թե ինչպես էր նա դրան հասնում։ Երբ անհրաժեշտ էր լինում լրացնել որևէ կարևոր թափուր պաշտոն, Իր մտեր հราวիրում խավակական પરાգելուխներին նրանց խորութները լսելու համար սկզբից պատմում է Ռուսเวลտը նրանք առաջ էին քաշում իրենց կուսակցությունից ոչ մի առանձնահատուկ տաղանդով աչքի չընկնող տապալված ինչ որ մի գործ չի տեխնատությունը մարդու որի մասին պետք է հոգալ դրան ես պատասխանում եի որ այդպիսի անձնավորության նշանակումը vad խավակական քայլ է քանի որ հասարակությունը դրան հավանություն չի տա Դրանից հետո նրանք առաջարկում էին նույն դրամաչափի իրենց մեկ այլ գործ չի։ Շարքային աշտոնյայի թեկնածությունը, որի մասին ասելու չնայած ոչ մի պատばん չկար, բայց եւ լավ ելք էլ չկար։ Այդ ժամանակ սովորաբար ես նրանց առարկում էի, որ հասարակությունն այդպեսի մարդ ու չէ, որ սпасում է եւ հարցնում է նրանց։ Չեն կարող արդյոք տվյալ աշտոնի համար գտնել ավելի համապատասխան թեկնածու։ Որպես երրորդ տարբերակ նրանք առաջարկում էին դեմք որը գրեթե բավարարում էր պահանջներին, բայց ամենայն դեպս 엘իա ինչ էր։ Ես նրանց շնորհակալություն եի հայտնում եւ խնդրում անել եւս մեկ փորձ, եւ նրանց չորրորդ առաջարկությունն արդեն կարելի էր ընդունել։ Նրանք այնպիսի մարդու անուն էին տվել, որին ես ինքս եմ կտրեի։ Արտահայտելով իմ երախտագիտությունը իրենց օգնության համար, ես այդ պաշտոնում նշանակում էի հենց այդ տեխնացուին։ Եվ թույլ էի տալիս նրանց տեղի ունեցած նշանակման վաստակը վերագրել իրենց։ Ես նրանց ասում էի, որ այդպես varվեցի նրանց հաջույք պատճառելու համար, եւ այժմ իրենց հերթն է հաջույք պատճառել ինձ։ Նրանք ստիպված էին լինում այտանել, որ նաշտահայտվում էր իրենց կողմից այնպիսի արմատական ռեֆորմների պաշտպանության մեջ, ինչպիսիք էին քաղաքացիական ծառայության եւ մենաշնորա տիրական իրավունքի եւ աարտոնությունների հարգերի մասին օրինագծերը։ Հիշեք, Ռուսเวลտը ամեն կերպ ձգտում էր նախապես իր զրուցակցի խորութ աստանալ ցույցաբերելով հարգանք նրա կարճի հանդեպ։ Երբ Ռուսเวลտին անհրաժեշտ էր լինում մի կարևոր աշտոնում նշանակում անել, նա քաղաքական պարագլուխներին հնարավորություն էր տալիս մտածելու, որ այդ նրանք են ընտրել տվյալ տեխնացուին, որ նրա նշանակման գաղափարը իրենց է պատկանում։ Long Island-ից ավտոմեքենաների մի առևտրական գիր առեց նույն այդ մեթոդը։ Շոտլանդացի ամուսնական զույգին բանածրած ավտոմեքենա վաճառելու նպատակով։ Նա շոտլանդացուն շարունակ տարբեր մեքենաներ էր ցույց տալիս, բայց ամբողջ ժամանակ պարզվում էր, որ ինչ որ բան այն չէ։ Մեկը չեր համապատասխանում, մյուսը անսարք էր։ Հանգաման կարզվում էր, որ գինը չափազանց բարձր է։ Այդ ժամանակ առևտրականը, որ իմ դասընթացներից մեկի ունկնդիրներ, դիմեց լսրանի օկնությանը։ Մենք նրա խորուր տվեցինք փոխանակ Ջանալու Սենդիին ավտոմեքենա վաճառել։ Այնպես անել, որ նա ինքը ցանկանա գնել։ Մենք ասացինք. «Պետք չէ Սենդիին մատնացույց անել, թե նա ինչ պետք է անի։ Ավելի լավ է թող ինքը Ձեզ ասի, թե ինչ պետք է անել։ Թող նա կարծի, որ գաղափարն իրենն է պատկանում»։ Այդ միտքը խելացի թվաց։ Եվ առևտրականը մի քանի օրից այն փորձեց ցորսանալում Երբ իր գնորդներից մեկը ցանկություն հայտնեց վաճառելու իր հին ավտոմեքենան, փոխարենը նորը գնելու նպատակով։ Առևտրականը գիտեր, որ այդ բանացած ավտոմեքենան կարող է դուր գալ Սենդին։ Նա վերջրэс լսափողը, զանգահարեց Սենդին և հարցրեց, թե չէր կարող արդյոք նա որոպեզ հատուկ շնոր գալ իր մոտ և խորուրդ տալ իրեն։ Երբ Սենդին եկավ, առևտրականը նրան դիմեց հետեվալ հետ խոսքերով. Դուք փորձված գնորդ եք։ Եվ հասկանում եկ ավտոմեքենաների գներից։ Չեքoverline հաճի արդյոք ցանոթանալ այս մեքենայի հետ։ Փորձել այն, իսկ այնուհետև հուշել ինձ, թե որքան արժե դրա համար վճարել հետագայում վաճառելու համար։ Սենդիի դեմքը ողողվեց ժպիտով։ Վերջապես նրա խորրդի կարիքը զգացվեց։ Նրա փորձը ճանաչում ստացավ։ Նա այդ ավտոմեքենայով գնաց Թագուհիների բուլվարի երկայնքով, ямկայից ոչ միայն անտարոտ բլուրները, եւ հետ եկավ։ Եթե ձեզ հաջողվի 300 դոլարով ձերկ բերել այս մեքենան, ասաց նա։ Դա շահավետ գործարք կլինի։ Իսկ դուք չեք համաձայնվի այն գնել, եթե ես կարողանամ ձերկ բերել այդ գումարով, տեղեկացավ առևտրականը։ 300 դոլար, այնលինի ինչպես։ Դա հենց այն է, ինչի մասին նա մտածում էր։ Ինչքանոր ինքը գնահատել էր մեքենան, գործարքն անմիջապես կնքվեց։ Նույն այդ հոկեբանական մոտեցումը գիրառեց ռենգենյան սարքավորումների մի ֆաբրիկատեր՝ իր արտադրանքը Բրուքլինի խոշորագույն հիվանդանոցներից մեկին վաճառելու համար։ Այնտեղ կառուցվում էր նոր մասնաշենք, որտեղ պետք է տեղադրվեր լավագույն ռենգենյան բաժանմունքը։ Դոկտոր Լեյն այդ բաժանմունքի վարիչին դառացիորեն ողջարել էին իրացնող ղորցակալները, որոնցից յուրաքանչյուրը ամեն կերպ գովաբանում էր իր ֆիրմայի արտադրած սարքավորումները։ Սակայն ֆաբրիկաներից մեկը ավելի հնարամիտ դտնուեց։ Նա մարդկային բնավորությանն ավելի լավ ճանոթ էր, քան մյուսները։ Նա դոկտոր Լ-ին մոտավորապես այսպեսի բովանդակությամբ նամակ գրեց։ Վերջերս մեր գործարանը պատրաստել է նոր տիպի ռենգենիա սարքավորումների կոմպլեկտ։ Մեր գրասենյակը հենց նոր ստացել է այդ սարքերի առաջին խմբաքանակը։ Դրանք իդեալական չեն։ Մենք գիտենք այդ և ցանկանում ենք դրանք կատարելա գործել։ Այդ պատճառով էլ ձեր çapաձանց երախտապարտ կլինենք։ Եթե դուք կարողանայիք ժամանակ գտնել, մեր արտադրանքի հետ ծանոթանալու և մեզ հուշելու համար թե ինչպես այդ սարքավորումները դարձնենք ձեր մասնագիտության տեր մարդկանց պահանջերին ավելի համապատասխանող։ Ես գիտեմ, որ դուք խիստ զբաղված եք։ Այդ պատճառով էլ ձեր հետևից կուղարկեմ ին մեքենան ձեր համար ցանկացած ժամին։ Այդ նամակը ստանալով ես ապշեցի հայտարարած դոկտոր լեն պարապունքների ժամանակ նկարագրելով այդ դրվագը ես միաժամանակ եւ զարմացած էի եւ շոյված մինչեւ հիմա երբեք ռենգենյան սարքավորումների ոչ մի ֆաբրիկայատեր ինծ չի դիմել խորրդի համար ես զգացի սեփական նշանակալիությունս առաջիկա շապհատվա ին բոլոր երեկոներս զբաղված էի բայց ես հրաժարվեցի ճաշի շուրջ մի գործնական հանդիպումից որովհետեւ այդ սարքավորումը տեսնեմ Եվ որքան աշադիրեի այն ուսումնասիրում, այնքան ավելի էր դուրս գալիս։ Ոչ փոք չեր փորձում այն ինձ վաճառել։ Ես գումեի, որ Հիվանդանոցի համար նրա ձերկբերման գաղափարն ինձ է պատկանում։ Ինչ զերծ նրա հիանալի ворակը, եւ ես այդ սարկավորման տեղադրման պատվեր տվեցի։ Գնդապետ Էդվարդ Մը Հաուզը Վուդրո Վիլսոնի կառավարման տարիներին հսկայական ազդեցություն ուներ ազգային եւ միջազգային գործերում։ Վիլսոնը գախնի խորհուրդների համար Ավելի հաճախ է դիմում գնդապետ հաուզին, քան իր վարչակարգի անդամներից որևէ մեկին։ Որներ ፕրեզիդենտի վրա ազդելու գնդապետ հաուզի ղիրառած գործելաձևը։ Բարեբախտաբար մենք դա գիտենք, քանի որ այդ մասին հաուզը պատմել է Արթուր Դ Հաուդ Սմիթին, իսկ Սմիթը հաուզի ասածները ներկայացրել է Saturday Evening Post լրագրում հ հարաբակված հոդվածում։ Պրեզիդենտի հետ ցանոթանալուց հետո, ասում է հաուզը. Ես հասկացա, որ նրան որևէ գաղափարով գravelու լավագույն միջոցը դա տվյալ միտքն է նրան հрамցնելն է գարցես թե ի միջայլոց բայց այնքան որոշակի կերպով որ որքի դա նրան հետաքրքրի եւ որքի ինքը սկսի մտածել այդ մասին առաջին անգամ դա գործեց Պատահաբար երբ նրա մոտ Սպիտակտանը եղած ժամանակ մի միջոցառման մասին առաջարկություն արեցի որին նա ստերեվույթին հավանություն չէր տալիս Սակայն մի քանի օր անց ճաշի ժամանակ ես զարմացած լսեցի թե ինչպես են أشարադրում իմ գաղապարը որպես իր սեփականը։ Կարծում եք, հաուզը նրան ընդհատելով հայտարարել է. «Դա ոչ թե ձեր, այլ իմ գաղապարն է»։ «Ո՜վ ոչ, միայն ոչ հաուզը»։ «Նա դրա համար բավական խելացի էր»։ «Նա ֆարքի հետևից չեր սլանում»։ «Նրա համար կարևորը արցյունքներ»։ Այդ պատճառով էլ նա թույլ տվեց, որ Վիլսոնը շարունակի այդ միտքը իրենը համարել։ Հաուզը նույնիսկ ավելացրեց։ Նա հրաπαրակորեն գովաբանեց Վիլսոնին այդ գաղափարի համար։ Մենք պետք է հիշենք, որ Մարթիք, որոնց այդ վաղը շփվելու ենք, կարող են ունենալ մարդկային այն նույն հատկանիշները, ինչ որ Վուդրո Վիլսոնը։ Այդ պատճառով եկեք դիմենք գնդապետ Հաուզի գորցելակերպին։ Տարիներ առաջ Նյու Բրաունսիկից մի մարդ այդ նույն մեթոդը կիրառեց իմ հանդեպ եւ հասավ այն բանին, որ դարձա նրա պատվիրատու։ Այդ ժամանակ ես պատրաստվում էի գնալ այնտեղ ձուկ վրսալու եւ նավակով զբոսնելու։ Այդ պատճառով է նামাকով դիմեցի ቱริստական գրասենյակ՝ տեղեկություններ ստանալու։ Իմ ազգանունը եւ հասցեն անկասկած ընդգծված էին այդ գրասենյակի կողմից հերապարակվող հնարավոր պատվիրատուների ցուցակում, որով հետեւ ինստալացի orientation ծածկեցին տասնյակ նամակներով, բրոշուրներով ու տպագիր գնահատականներով, որոնք տացվում էին ቱริստական ճամբարներից եւ առանձին ուղեկցորդներից։ Ես բոլորովին շփոթվել էի եւ չգիտեի ինչ ընդրել։ եւ այստեղ ቱրիստական միջանցարի տնորեն խելամիտ քայլ արեց։ Նա ինձ ուղարկեց Նյու Յորքում ապրող այն մարդկանց ազգանուններն ու հեռախոսի համարները, որոնց իր մոտ ինչ որ ժամանակ հանդգստացել էին եւ խորուրդ էր տալիս զանգահարել նրանց անձամբ բարձելու համար, թե ինքն ինչ կարող է առաջարկել իր պատվիրատուներին։ Ի զարմանս ինձ ես այդ ցուցակում գտա իմ ցանոթներից մեկին։ Զանգահարեցին նրան հարցրի իր տպավորությունների մասին։ Իսկ այնուհետև հerrագրով հայտնեցի իմ ժամանման օրը այդ ճամբար։ Մնացած բոլորն աշխատում էին ինվզին փաթաթել իրենց ծառայությունները, իսկ այդ երիտասարդն ինքն հնարավորություն տվեց նախաձեռնություն հանդես բերել։ Նա շահեց։ 25 դար առաջ Չինացի իմաստուն Լաոցզին ասել է՝ «Որոշ ճշմարտություններ, որոնք այս գրքի ընթերցողները կարող են կիրառել նաև այսօր»։ Հարյուրավոր լեռնային վտակներից գետերի եւ ծովերի турկ ստանալու պատճառն այն է, որ վերջիններս գտնվում են ավելի ցածր դիրքում դրա շնորհիվ նրանք կարող են իջնել բոլոր լեռնային մտակների վրա ճիշտ այդպես էլ իմաստունը որ ցանկանում է լինել մարդկանցից բարձր դնում է իրեն նրանցից ցածր ցանկանալով լինել նրանց արչևում նա կանգնում է նրանցից հետո ահա թե ինչու չնայած նա գտնվում է մարդկանցից բարձր բայց նրանք չեն զգում նրա ցանդրությունը չնայած նրա տեղը իրենց արչևում բայց նրանք դա վիրավորական չեն համարում այս պիսով եթե ցանկանում եք որևէ մեկին հակել ձեր տեսակետին կատարեք 7-րդ կանոնը գլուխ 8-րդ բանաձև որը ձեզ համար հրաշքներ կգործի հիշեք որ ձեր զրուցակիցը կարող է լինել լիովին սխալ բայց նա այդպես է մտածում մի դատապարտեք նրան այլ կեր կարող է վարվել յուրաքանչյուր հիմար Փորձեք հասկանալ նրան։ Միայն իմաստուն համբերատար արտասովոր մարդիկ են փորձում այի տանել։ Այն բանի համար, որ ուրիշը մտածում կամ վարվում է հատկապես այսպես եւ ոչ թե այնպես, միշտ պատճառ կա։ Փորձեք այդ թាក់նված պատճառը, եւ դու կունենաք նրա գործողությունների եւ հնարավոր է նաեւ այդ անհատի բանալին։ Աշխատեք ազնվորեն ձեզ դնել նրա տեղը։ Ինքներդ Ձեզ հարց տվեք, եթե ես լինեի նրա վիճակում ինչ ինչպես կսկզгай ինչ ցի վերաբերմունք ցույց կտայի եւ դուք կխնայեք բավական ժամանակ եւ նիհարթեր քանի որ եթե մենք հետա քրկրվենք պատճառով ապա քիչ հավանական է որ մես համար արդյունքը թաճ լինի եւ բացի դրանից մարդկային փոխհարաբերությունների հարցում ձեր վարպետությունը կտրուկ կաճի մի ոպե կանգ առնեք ասում է քենթի մ գուդը իր ինչպես մարդկանց ոսկի դարձնել գրքում Մի ոպե կանգ առեք, որովհետև մտեք սեփական գործերի հանդեպ ձեր սուր հետաքրքրությունը մնացած ամեն ինչի հանդեպ, ձեր թույլ շահագրգռվածության հետ։ Եվ ճանաչեք հասկանալ, որ աշխարհում բոլորն են ունենում ճիշտ այդպիսի զգացումներ։ Եվ եթե դուք Լինկոլնի եւ Ռո즈เวลտի նման հասկանաք այդ, ապա նշանակում է, ձեզ հաջողվել է հասնել նրան, ինչը ցանկացած աշխտոն զբաղեցնելու համար միակ անկյունակարն է։ Բացի բոնտի վերակացույի պաշտոնից այսինքն մարդկային փոխհարաբերություններում հաջողությունը կախված է ուրիշի տեսակետ՝ նիր համար բարձրաց կամ ձգտումից դարիներ շառունակ ես իմ ազատ ժամանակից գալի մասնացեի կացնում ոդկով կամ ձյով զբոսնելով տանս մոտ գտնվող անտառում որոշառումով ես նմանվում եի հին գալիայի դրուիդներին նրանցպես էլ ես պատրաստ եմ խոնարվել կաղնիներին ահա թե ինչու ինձ համար ցավալի է տեսնել Թե ինչպես են ամենամար մատղաշ ծառայgnu թփերը ոչնչանում պատահական հջդեհներից։ Այդտիսի հջդեհները ոչ անզգույշ ծխողների մեղքով չէին առաջանում։ Դրանց մեղավորները գրեթե միշտ վայրի ձևով անտառում ապրելու եկած երեխաներն էին։ Նրանք իրենց համար կերակուր էին պատրաստում ծառերի տակ։ Խարույկների վրա եփում էին նրբերշիկ կամ ձու։ Դեպքեր են եղել, որ այդ հջդեհներն այնքան կատաղաբար են փոթորկել որ նրանց մարելու համար անհրաժեշտ է եղել հրշեջ խումբ կանչել։ Անտարում կախված էր հայտարարություն, որը զգուշացնում էր, որ խարույկ վառողին սպառնում է ቱգանք կամ նույնիսկ բանդարկություն։ Սակայն հայտարարությունը գտնվում էր անտարակի քիչ հաճախ խոհմասում, եւ հազիվ թե երեխաներից որևէ մեկը ընդհանրապես տեսած լիներ այն։ Ենթադրվում է, որ անտարակում քաղկանոնին պետք է հետևեր հետյալ ոստիկանը բայց նա իր բարտականություններին բավականաչափ լրջորեն չեր վերաբերվում եւ ամենամար անտարն առաջվանան մեր գրագից մի անգամ այնպես պատահեց որ ես գլխապատարն եթվեցի ոստիկանի հետևից որպիսի հայտնեմ որ անտարը ինձ դե հեսը է սկսվել եւ գրակն արագությամբ տարածվում է ես նրան խնդրեցի հրշեջներ կանչել բայց նա լիակատար անտարբերությամբ պատասխանեց որ դա իրեն չի վերաբերում չէ որ վառվում է ոչ իշ տեղամասում Ես հուսահատության մեջ ենք: Եվ այս ժամանակից իվեր ծիովս 벗նելիս ին վրա վերցրի հասարակական սեփականության պահպանման գծով ինքնա կոչ կոմիտեի մեկ մարդու զբաղկացած դերը: Վախենում եմ, որ սկզբնական շրջանում ես չէի ել փորձում գործին նայել երեխաների տեսանկյունից, հենց որ ծառերի տակ խալույք էի տեսնում, ինձ կորցնում էի: Ես այնքան էի շտապում կարկուկանոն հաստատել, որ ցանկանալով লাভবানանել, վատն եյանում: Մտենում է երեխաներին նախազգուշացնում, որ նրանց կարող են բանդարկել խալույկ վառելու համար, եւ կտրուկ տոնով հրաམ་այում էի հանգցնելային։ Եթե նրանք հրաժարվում էին, ես սปรնում էի ձերփակալությամբ, բարձապես իմ զգացողություններին ելքեի տալիս։ Առանց խորելու թե ինչ են մտածում երեխաները։ Արդյունքը երեխաները յենթարկվեցին վիրավորված դժկամությամբ, բայց յենթարկվեցին։ Իսկ երբ հեռանում էի եւ գտնվում էի բլերի միューズ կողմում, Նրանք ամենայն հավանականությամբ նորից էին խարույկվառում 안տարը մոխրի վերածելու մոլեգին ցանկությամբ։ Ինչ թվում է, տարիների հետ սկսել եմ մի փոքր ավելի լավ հասկանալ մարդկային փոխաբերությունները։ Ձեր կեն բերել մի փոքր ավելի նրբազգացողություն։ Մի փոքր ավելի հակվածություն իրերին նայելու ուրիշի տեսանկյունից։ Այժմ, հրաམ་այլու փոխարեն ոցավորվող խարույկին մոտենալով ես սկսեցի մտավորապես այսպես։ Երեխաներ, լավ եք անցկացնում ժամանակը։ Ինչ եք մտադիր պատրաստել ընթրիքին։ Երեխա ժամանակ ես էլ եի սիրում խարույկ վառել, ասենք հիմա էլ եմ սիրում։ Միայն գիտեք, անտառում դա շատ վտանգավոր է։ Ես չեմ ասկացում երեխաներ, որ ձեզնից ոչ մի բան չի կարելի սпасեն։ Բայց ոչ բոլորն են այդքան զգուշ ինչպես դուք։ Կարող են ուրիշ տղաներ գալ եւ նայելով ձեզ նրանք էլ կցանկանան խարույկ վառել, իսկ հետո տուն կգնան, առանց գրակը հանցնելու։ Խարույկից կայրվեն չոր տերևները եւ ծառերը կոչնչանան։ Այստեղ կարող են անընդհատ ծառը չմնալ, եթե մենք ավելի զգույշ չլինենք։ Չէ որ կարող են զեզբան դստեցնել այս խարույկը վառելու համար։ Բայց ես չեմ ուզում ինձ պետի դնել եւ փչացնել ձեր հաճույքը։ Ինձ համար հաճելի է որ դուք ուրախ եք։ Միայն խնդրում եմ, հենց հիմա խարույկից հեռացրեք բոլոր տերևները եւ չմոռնanak հեռանալis հողով ծածկելային։ Հողը մի քիչ շատ լցրեք։ Իսկ երբ հաջորդ անգամ զվարճանաք Խնդրում եմ ձեր խարույկը վարեք բոլերից այն կողմ, փոսի մեջ որտեղ աւազը։ Այնտեղ ամենաանվտանգ տեղն է։ Շնորհակալություն, երեխաներ։ Հաջողություն ձեզ։ Այդ պիսի զրուցից հետո ամեն ինչ ալկերպ ընթացավ, բոլորովին ալկերպ։ Եреխաների մոտ համակորցակցելու ցանկություն առաջացավ։ Ոչ մի վիրավորվածություն, ոչ մի կամակորություն։ Նրանց չէին ստիպել յենթարկվել հրամանների, նրանց ինքնասիրությունը չէր դուրսել։ Բացրացել էր նրանց դրամադրությունը, ինչպես նաև իմը, քանի որ ես լուծեցի կոնֆլիկտը, հաշվի առնելով նրանց տեսակետը։ ヴァղը, ոչ թե որևէ մեկի խնդրելը, որ նա հանգցնի խարույկը, ոչ թե լոգարանը մաքրելու ավտոհեգու կգնելը, կամ ոչ թե կարմիր խաչին 50 դոլար նվիրելը, չարժե արդյոք մի փոքր դա դաժտալ։ Փակել աչկերը եւ փորձել իրադրությունը գնահատել ուրիշի տեսանկյունից։ Ինքներդ ձեզ հարց տվեք։ Ինչու նա պետք է ցանկանա այտանել։ Ճիշտ է, դրա համար ժամանակ կպահանջվի, բայց դրա փոխարեն դուքoverline կամներ ձեռք կբերեք եւ կհասնեք լավագույն արտյունքների, ըndորում բարերի եւ ջանկերի նվազագույն ծախսումով։ Մինչև ինձ անհրաժեշտ մարդուն հանդիպելը, ավելի լավ է ես երկու ժամ կայլեմ նրա գրասենյակի արխիվի մայթով։ Ասում են Հարվարդի առավտրական դպրոցի դեկան Դոնհեմը, կան մտնեմ նրա առանձնասենյակը։ Բոլորովին հստակ պատկերացում չունենալով այն մասին, թե ես ինչ եմ ասելու, եւ թե ինչ է, ամենայն հավանականությամբ, այնքանով որքանով ինձ հայտնի են նրա հետագծկություններն ու հակումները, նա ինձ պատասխանելու։ Դա այնքան կարևոր է, որ ես մեկ անգամ եւս կկրկնեմ։ Մինչեւ ինձ անհրաժեշտ մարդուն հանդիպելը, ավելի լավ է ես երկու ժամ քայլեմ նրա դրասենյակի արխիվի մայթով, քան մտնեմ նրա առանձնասենյակ։ બોલોրովին հստակ պատկերացում չունենալով այն մասին, թե ես ինչ եմ ասելու, եւ թե ինչ է ամենայն հավանականությամբ, այնքանով, որքանով ինձ հայտնի են նրա հետաքրքրություններն ու հակումները, նա ինձ պատասխանելու։ Եթե այս դիրքը կարդալով դուք նրանից վերցնեք միայն մի բան, միշտ ուրիշի տեսակետը հաշվի առնելով եւ իրերին ոչ միայն սեփական, այլ եւ ուրիշի աչքերով նայելու, մտածելու եւ պատրաստակամություն ցուսաբերելու սկզբունքով, դուք կլինեք ավելի խելամիտ։ Այսպիսով, եթե ցանկանում եք որևէ մեկին տարհամոզել, առանց դժգոհության կամ վիրավորանք առաջացնելու, կատարեք 8-րդ կանոնը։ Անկեղծորեն ճանացեք իրերին նայել ձեր զրուցակցի տեսակետից։ Գլուխ 9-րդ։ Ինչ է ցանկանում յուրաքանչյուր ոգ։ Չէք ցանկան արդյոք ձեր դรามատրության տակ ունենալ կախարդանքի խոսք, որը վերջ կտար բոլոր вечеրին։ Կվերացներ ամեն տեսակ անբարյացկամություն կստեղծեր բարեկամական մտնոլորտ եւ ուրիշինքը դրթեր ուշադրությամբ զես ձەسել։ Այո, շատ լավ։ Սկսենք հետեւյալ խոսքերով։ Ես բոլորովին եմ ձեզ չեմ հանդիմանում զեր ունեցած զգացմունքների համար, եթե ձեր տեղը ես լինեի, անկասկած նույնպեսի զգացում կունենայի։ Այսպիսի խոսքերն անպայման կմեղմացնեն նույնիսկ աշխարի ամենակռվասեր ձեր փնփնթանին։ Եվ դուք կարող եք դա հաստատել, եթե 100% ով անկեղծ լինեք։ Չէ՞ որ եթե դուք ուրիշի տեղը լինեիք, անկասկած նույն բանը կզգայիք, ինչ որ նա։ Ես կզենայի դա օրինակով ցույց տալ։ Վերցնենք ալկոպոնեին։ Ենթադրենք, որ դուք ժառանգել եք նույն օրգանիզմը, երrandnությունն ու խելքը, ինչ որ voilà, ալկոպոնեն։ Ենթադրենք, որ դուք կգտնվեիք նույնպիսի միջավայրում եւ կունենայիք նույն կյանքի փորձը, ինչ նա։ Այդ ժամանակ Դու կդառնայիք ճիշտ այնպիսին, ինչպիսին նա էր, եւ կլինեիք այնտեղ, որտեղ նա էր։ Քանի որ հենց կոնկրետ հանգամանքները, միայն ու միայն հանգամանքները դարձրին նրան այնպիսին, ինչպիսին ոռ էր։ Օրինակ, միակ պատճառը, որ դուք շառաչող օծ չեք, այն է, որ ձեր հայրն ու մայրը շառաչող օծեր չեն եղել։ Միակ պատճառը, որ դուք չեք համփուրում կովերին եւ չեք խոնարվում օծերին, այն է, որ դուք չեք ծնվել հնդկական ընտանիքում բրահմապուտրայի ափերին։ Ձեր անձնական վաստակն այն բանում, որ դուք այնպիսին եք ինչպիսին որ կաք, բոլորովին էլ մեծ չէ։ Եվ հիշեք, որ այն մարդը, որը գալիս է ձեզ մոտ գրգռված, նախադրամադրված, չցանկանալով խելամիտ դատել, շատ թե քիչ մեղք ունի, որ ինքն այդպիսին է։ Խղճացեք դժվարին, վշտացեք նրա համար, կարեկցեք նրան։ Ինքներդ ձեզ ասեք, այն ինչ սովորաբար ասում էր Ջոն Բ հոֆը, Երբ տեսնում էր փողոցում քարշյեկող հարփած թափառականին։ Ահա թե ինչ կլինեի ես, եթե չլիներ Աստծո ողորմածությունը։ Մարդկանց 75% -ը, որոնց դուք վաղը կհանդիպեք, цаրավի են կարեկցանքի։ Տվեք նրանց այդ, եւ նրանք կսիրեն ձեզ։ Մի անգամ ռադիոյով ելույթ ելույթ ունենում Լուիզա Մեյ Օքլոթին փոքրիկ կյանքի վիպակի հեղինակին նվիրված հաղորդման մեջ։ Իհարկե ես գիտեի, որ նա ապրել է Կոնկորդում Massachusetts-ին հանգում, որտեղ էլ գրել է իր անմահ ստեղծագործությունները։ Բայց եւ այնպես, առանց մտածելու, թե ինչ եմ ասում, ես պատմում եի, թե ինչպես եմ եղել նրա հայրենի Concord քաղաքում, New Hampshire-ի նահանգում։ Եթե ես New Hampshire-ի հիշատակած լինեի միայն մեկ անգամ, դա որոշչապով ներելի կլիներ, բայց ավաղ, ես այն արտասանեցի երկու անգամ։ Ես թաղվելի խայթող հանդիմանություններով լինամակների ու հերրագրերի տարապիտակ, որոնք իմ անպաշտպան գլխով պատույտ էին գալիս, ինչպես իշամեղուների པարսը։ Նամակներից շատերը զայրացկոտ էին, շատերը վիրավորական։ Հինավորցտոհմից Միտիկին, որը հասակեր առել կոնկորդում, մասաճուսացեց նահանգում, եւ որն այժմ ապրում էր Ֆիլադելֆիայում, ինձ վրաթապեց իր ողջ կատաղությունը։ Այնքան բուրներ նրա վրթոմունքը, որ կարելի էր մտածել որ ես միս օլքոթին մեղադրում եմ այն բանում, որ նա մարթակեր է նորգվինիայից։ Կարդալով նրա նամակը ինքս ինձ ասացի. Փարք ածո, որ ես այս տիկնոջ ամուսինը չեմ։ Ես ցանկացա գրել նրան եւ տեղեկացնել, որ եթե ես սխալ եմ թույլ տվել աշխարագրությունից, ապա ինքը գաղափար անգամ ունի խաղակականությունից։ Այդ պիսին էի պատկերացնում իմ առաջին նախադասությունը։ Այնուհետև պատրաստվում էի բացեի բաց ասելու այն ամենը, ինչ մտածում էի նրա մասին, ամենաշիտակ արտահայտություններով, բայց ես այդ չհասացի։ Ես ինձ հավաքեցի։ Հասկացա, որ այդպես կարող է վարվել ցանկացած դյուրաբոլ փոքի մարդ, եւ որ հիմարների մեծամասնությունը հենց այդպես էլ կաներ։ Ես ցանկացա հիմարներից մի փոքր ավելի խելացի լինել եւ նրա թշնամանքը վերափոխել բարեկամական վերաբերմունքի։ Խնդիրը հեշտ չէ։ Սակայն նման խաղն ինձ դուր էր գալիս։ Ինքս ինձ ասացի։ «Իվերչո, նրա տեղը ես հնարավոր է որ նույնիսկ զգացմունքներ կունենայի»։ Եվ որոշեցի հանդես գերել նրա տեսակետի ըմբռնումը։ Երբ հաջորդ անգամ Ֆիլադելֆիա ժամանեցի, զանգահարեցի նրան։ Մոտավորապես այսպիսի խոսակցություն տեղի ունեցավ։ Ես Mrs. Einich, մի քանի շաբաթ առաջ դուք ինձ նամակ եք գրել եւ ես ցանկանում եմ շնորհակալություն հայտնել ձեզ դրա համար։ Նա՝ բարեկիշտ կնոջ հստակ ձայնով։ Ում հետ պատիվ ունեմ խոսելու։ Ես։ Մենք իրար հայտնի ենք։ Իմանումնա Դելքարնեգի է։ Դուք անցած իրագիներից մեկի ընթացքում ռադիոյով լսել եք իմ յելույթը Լուիզա Մեյ Օլքոդի մասին, երբ ես աննել եលի սխալ եմ թույլ տվել, ասելով, որ նա ապրել է կոնկորդ New Hampshire-ին ահանգում։ Դա հիմարագույն սխալ է եւ ես ցանկանում եմ դրա համար ներողություն խնդրել։ Դուք այնքան սիրալի եկել, որ ժամանակ եք գտել ինձ գրելու։ Նա։ Ցավում եմ, միսթեր Քարնեգի, որ այդպիսի տոնով եմ գրել։ Ես կործրել եի համբերությունս։ Ես պետք է ներողություն խնդրեմ։ Ես։ Ոչ ոչ, ոչ թե դուք, այլ ես պետք է ներողություն խնդրեմ։ Նույնիսկ դրոցականն այդ չեր ASCII, որ ես ասացի։ Ես ռադիոյով հենց հաջորդ ղիրակի ներողություն խնդրեցի, եւ հիմա ցանկանում եմ ներողություն խնդրել անձամբ ձեզնից։ Նա։ Ես ցավում կոնկորդում Մասաչուเซտսի նահանգում։ Իմ ընտանիքը 200-ամյակի ընթացքում կարևոր դեր է խաղացել այդ նահանգի գործերում, եւ ես շատ եմ հպարտանում իմ հայրենի նահանգով։ Ինձ իրոք շատ վշտացրեց ձեր ըմբնդումը, որ միս Օքլոթը ծնվել է Նյուհամփշուում։ Բայց ես իսկապես ոմաճում եմ այդ նամակի համար։ Ես Հավատացեք, որ ես 10 անգամ ավելի վշտացա։ Իմ սխալը մասաճուսեց նահանգին վնաս պատճառեց, բայց գալի վնաս հասցրեց նաև ինձ։ Այնքան հազվադեպ է պատահում, որ Ձեր դիրքի եւ Ձեր մակարդակի մարդիկ ռադիոյով ելույթ ելու ունեցողին նամակ գրելու ժամանակ գտնեն։ Եվ ես հուսով եմ, որ դուք իմ հաղորդումներում որևէ սխալ հայտնաբերելու դեպքում ինձ կկրկին կգրեք։ Նա Գիտեք, ինձ համար շատ հաճելի է, որ դուք այդպես եք ընդունել ինքննադատությունը։ Դու կստերեույթին շատ սիրալի მართեք։ Ես շատ կուզենայի ձեզ հետ մտիկից ցանոթանալ։ Այս պիսով ներողություն խնդրելու եւ իր տեսակետի ըմբռնումն հանդես բերելու շնորհիվ ես նրան դրթեցի նույնպես ներողություն խնդրել եւ հանդես բերել իմ տեսակետի ըմբռնումը։ Ես բավականություն եզգում, որ ինձ հաջողվեց զգաստանալ։ Բավականություն այն բանից, որ վիրավորանքին պատասխանեցի սիրալիրությամբ Կարողանալով նրան դուր գալ, ես ցտացա շատ ավելի մեծ իսկական բավականություն, քան եթե ամբողջ սրտով նրան գրողի ծոցն ուղարկեի։ Յուրախանշյուրը, որ դառնում է Սպիտակ տանտերը, գրեթե ամեն օր բախվում է մարդկային փոխհարաբերությունների նուրբ խնդիրներին։ Պրեզիդենտ Թաֆտը բացառություն չեր կազմում Եվ ինքնաբերական փորձից գիտեր թե որքան մեծ նշանակություն ունի կարեկցանքի դրսևորումը անբարյաց կամ զգացմունքների քայքայող թթվի չեզոքացման համար։ Իր էթիկան զարայության մեջ գրքում ทաֆտը բերում է բավական զարջալի պատմություն այն մասին, թե ինչպես էր իրեն հաջողվել մեղմացնել մի հիաստափված փառասեր մոր զայրույթը։ Վաշինգտոնում հայտնի միտիկին գրում է թաֆտը, որի ամուսինն ուներ բավական մեծ քաղաքական կշիռ Վեց շփափաթ շարունակ համរորեն այցելում էր ինձ, ձգտելով հասնել նրան, որ իր տղային աշտոն տայի որևէ հիմնարկությունում։ Նա իր համար կանխապես ապահովել էր հսկայական թվով սենատորների եւ կոնգրեսականների աջակցությունը եւ գալիս էր նրանց այդ միասին, հետեւելով որ նրանք բավականաչափ ծրճախոս ելույթներ ունենան։ Սակայն այդ աշտոնը պահանջում էր համապատասխան մասնագիտական պատրաստվածություն։ Եվ այն հիմնարկության ղեկավարի երիաշխավորությամբ, որին վերաբերում էր խոսքը, ես ուրիշ տեխնազույի նշանակեցի։ Դրանից հետո ես այդ երիտասարդի մուրից նամակ ստացա, որտեղ նա ինձ մեղադրում էր երախտագոհության մեջ, քանի որ ես չցանկացա նրան երջանկացնել։ Չնայած դրա համար բավական էր, որ ես մատս շարժեի։ Այնուհետև նա գանգատվում է, որ չնայած ինքն ամեն տեսակի ճնշում է գործադրել նահանգի պատվիրակության վրա, որի հետևանքով պատվիրակության բոլոր անդամները քvյարկել են այն վարչական օրինագծի կողմը, որում ես հատկապես շահագրգռված եմ։ Ես նրան երախտապարտ եղա այս ճևով։ Երբ այդ դիսի նամակ է կստանում, ծեր առաջին ցանկությունը լինում է շշփրրել անտակտուտ թույլտված կամ իրեն բավական անպատկար ձևով պահած մարդուն։ Հնարավոր է, որ անմիջապես գրեք պատասխանը։ Այնուհետև, եթե դուք խելոք մարթեք, կփակեք այդ նամակը ձեր գրասեղանի դարակում։ Հանեք այն մի երկու օրից։ Նման նամակները միշտ էլ կարող են մի երկու օր սպասել, եւ դրանից հետո դուք այլևս չեք ուղարկի։ Հենց այդ պես էլ ես վարվելeci։ Հետո նստեցի գրասեղանի մոտ եւ գրեցի որքան հնարավոր է հարգալից մի նամակ։ Ես նրան գրեցի, որ հասկանում եմ ստեղծված իրավիճակում իր մայրական զգացումները։ Բայց աստտորեն իրավունք չունեմ տվյալ աշտոնում նշանակելու որևէ մեկին ելնելով միայն անznական նախապատվությունից որիes պարտավոր է ընդնել մասնագիտական պատրաստվածություն ունեցող մարդու եւ այդ պատճառով հետեւել եմ հիմնարկության ռեկավարի երաշխավորությունը ես նաեւ հույս հայտնեցի որ նրաworthին իզ ներկա աշտոնում եւս կկարողանա հասնել նրան ինչին ինքն այդքան ձգտում է Այդ նամակը նրան հանդարտեցրեց եւ նա մի գրությամբ ինձնից ներողություն խնդրեց նախորդ նամակի համար։ Սակայն իմ կողմից առաջ քաշված տեխնացում չհաստատվեց եւ որոշ ժամանակից ես ստացա մի նամակ իբր այդ դիկնոջ ամուսինը, չնայած որ գրված էր նույն ձեռագրով, ինչով որ նախորդ բոլոր նամակները։ Ինձ հայտնում էի, որ այդ գործի պատճառած ոչտի հետևանքով դիկինը յարթային խանգարում է ստացել։ Պարգելել եւ ծանր հիվանդացել ստամոքսի քաղցկեղունի։ Չի համաձայնվի արդյոք նրան վերադարձնել առողջությունը։ Նախորդ տեխնացուի փոխարեն իր ворթուն նշանակել այդ պաշտոնում։ Ստիպված եղա եւս մի նամակ գրել այս անգամ արդեն ամուսնուն, որտեղ հույսեի հայտնում, որ ախտորոշումը չի հաստատվի եւ հայտնում է, որ կիսում եմ կնոջ ցաներ հիվանդության արդիվ նաវិճտը եւ որ այնուամենայնիվ այն ի վիճակի չեմ հեռացնելու ավելի վաղ ներկայացված տեխնացուին։ Իմ նշանակած աստիճանավորը հաստատվեց իր պաշտոնում։ Իսկ ինքim նշաց նամակը ստանալուց երկու օր անց սպիտակ տանը համերգ տրվեց։ Առաջինները, որ ողջունեցին Միսիս Թաֆտին եւ ինձ, այդ ամուսիններն էին, չնայած որ քինը դեռ վերջերը սпарկա ծեր մահվան մահճում։ Սը Յորքը ըստ երևույթին Ամերիկայի լավագույն երաժշտական իմպրեսարիոն է։ Երկու տասնյակյակի ընթացքում նա կազմակերպում էր արտիստների ելույթներ, այնպիսի համաշխարհային մեծությունների Ինչպիսի կեն Շալյապինը, Այսեդորա Դունկանը եւ Պավլովան։ Յյուրոքը պատմել է ինձ, որ վառ խառնվածքի տերաստրերի հետ շփվելուց ստացած իր առաջին դասերից մեկը նրանց անհետ-հետ զգայությունների հանդեպ կாரեկցանք, կாரեկցանք, կாரեկցանք եւ կրկին անգամ կாரեկցանք դրսեւորելու անհրաժեշտությունն է։ Երեք տարի նա իմպրեսարիոն էր Ֆեոդոր Շալյապինի, ոռն ուներ հրաշալի բաս եւ մեկներ այն երկիչներից որոնք երբևիցե է ծնցել են մետրոպոլիտեն օպերայի թատրոնի օթյակները վարцоող միլիոնատերերին։ Եվ չնայած դրան Շալյապինը միշտ իրենից անլուծելի խնդիրներ է ներկայացնում։ Նա իրեն երես առած երախայի պես էր բաւում։ Յյուրոկը շատ ինքնատիպ էր նրան բնութագրում։ Ամեն տեսակետից դա ոչ թե մարդ է, այլ սատանան գիտի թե ինչ։ Զանգահարում է օրինակ Շալյապինը յորքին այնօրվա առավոտյան 12-ի կողմերը։ Երբ երեքօյան նշանակված համար կունի եւ ասում. Սոլ, ես ին սարսափելի եմ զգում։ Կոկորտից նման է հում կոտլետի։ Երեքօյան չեմ կարողանա երկել։ Արդյոք յորքը սկսում էր նրա հետ վիճաբանել, ո՞ ոչ։ Նա գիտեր, որ անդրեպենյորը չեր կարող արտիստների հետ այդպես վարվել։ Ա, Նա անմիջապես գալիս էր Շալյապինի մոտ Հյուրանոց եւ ամեն կերպ ցավակցում էր նրան։ Ցավալի է։ Սաստիկ վշտանում է նա ցավալի է քղճմարտ իհարկե չիք կարող երկել ես հենց հիմա կհետաձգեմ համարը դա ձեր վրա կնստի ընդամենը ինչ որ մի քանի 1000 դոլար բայց դա ձեր համբավի հետ համեմատած շատ չնչին բան է այդ ժամանակ շալյապինը խորը հոգոցով ասում էր թերևս ավելի լավ կլինի որ մի փոքր ուշ անցնեք եկեք 5-ին կտեսնենք թե ինչպես ինձ կսկզգամ Ժամը 5-ին յյուրօքը նորից սլանում էր նրա մոտ՝ հյուրանոց, եւ ամեն կերպ ցավացում։ Նա նորից բնդում էր, որ համերգը հետաձգվի, եւ կրկին շալյապինը հոգոց քաշելով ասում էր. «Mi գուցե ավելի լավ կլինի, որ դուք մի փոքր ավելի ուշ անցնեք։ Հնարավոր է, որ ես ինձ ավելի լավ ազգամ»։ 7:30-ին մեծ բասը համաձայնում էր երկել, բայց միայն մի պայմանով։ Յորկը պետք է մետրոպոլիտենի բեմից հայտարարեր, որ շալյապին ուժեղ մրսած է եւ զայնը կտրված։ Յորկը կեղծավորաբար համաձայնում էր, չնայած որ չեր պատրաստվում ոչ մի նման բան անել։ Նա գիտեր, որ դա է հավանականությունը, որը ստիպելու է մեծ երկիչին բեմ դուրս գալ։ Այս պիսով, եթե ցանկանում եք մարդկանց հակել ձեր տեսակետին, կատարեք 9-րդ կանոնը։ Կாரեք ցանկով վերաբերվեք ուրիշների մտքերին եւ ցանկությունն։ Գլուխ 10-րդ։ Կոճ, որ բոլորի սրտով է։ Ես հասակ եմ առել Միսուրիի նահանգում այն վայրերից ոչ հեռու, որտեղ ապրում էր Ջեսի Ջեմսը եւ առիթ եմ ունեցել լինելու քրինում գտնվող Ջեմսերի ֆերմայում, որտեղ դեռ միչեվ այժմ էլ ապրում է նրա ворթին։ Նրանքն ինձ պատմում են թե ինչպես էր Ջեսին գնացքներ թալանում հարցակումներ գործում բանկերի վրա, իսկ դรามը բաժանում Հարեվան ֆերմերներին որը ք시 նրանք կարողանային վճարել գրավաթղթերի դիմաց։ Ջեսին, հավանաբար հոգուխորքում իրեն իդեալիստեր համարում, ճիշտ այնպես, ինչպես հոլանդացի Շուլցը, երկու ատրճանակ քրոուլին եւ Ալկապոնեն, երկու սերունդ հետո։ Բաննայն է, որ յուրաքանչյուրը, որին դուք հանդիպել եք, նույնիսկ այն մարդը, որին դուք տեսնում եք հայլու մեջ, իր մասին բարձր կարծիք ունի եւ ցանկանում է Ջ. Փիրփոնդ Մորգանը մի անգամ իր նշանակիպ գործերից մեկում նկատել է, որ Մարթու յուրական շուր արարքը միշտ ունի երկու դրտապաճառ։ Առաջինը գեղեցիկ տեսք ունեցող երկրորդը իսկական։ Իսկական դրտապաճառը Մարտինինքն է դիտակցում։ Պետք չէ այն շեշտել, բայց մենք բոլորս հոգու խորքում լինելով իդեալիստներ, սիրում ենք մտածել գեղեցիկ դրտապաճառների մասին։ Դրա համար էլ, որպիսի ազդեկ Մարտկանց վրա ոչ արեք ավելի ազնիվ դրտապաճառների։ Բայց արդյոք, արդյոք արդարացնում է իրեն այդպիսի իդեալական մտածումը գործնական հարաբերություններում։ Եկեք տեսնենք։ Վերցնենք Հեմիլտոն Ջեֆ Ֆարելի դեպքը, Ֆարել Միչել, Գլենդելեն, Փենսիլվանիայի նահանգ անկախ ընկերությունից։ Ֆարլեն ուներ դժգոհ կենվոր, որը սпарնում էր մեկնél։ Վարձակալման պայմանագրի ժամկետը լրանում էր 4 ամիս հետո միայն։ Բնակարձը ամիսը 55 դոլար էր։ Չնայած դրան, կենվորը զգուշացնում էր որ անհապաղ մեկնում է անկախ պայմանագրի գործողության ժամկետից այդ մարտիկ ապրել էին իմ տանն ամբողջ ձմեռ՝ դարva ամենաթանկարժեք ժամանակը ասում էր վարելը լասարանի արչև շարադրելով իր պատմությունը ես գիտեի որ ինձ համար դժվար կլինի կրկին վարձով տալ այդ բնակարանը միջև ու շաշում ես հասկանում էի որ ձերկվում էի 220 դոլարից եւ հավատացեք ես ինձ կորցրել էի ուրեմն այսպես Եթե ես գործեի սովորական ձևով, կգնայի այդ կենվորի մոտ եւ խորուրդ կտայի վերընթերցել պայմանագիրը։ Նրան ցույց կտայի, որ մեկնելու դեպքում նա ստիպված կլինի անհապաղ վճարել մնացած 4 ամիսների համար, եւ որ ես կարող եմ ստանալ այդ դրամը դատարանով, եւ չեմ զլանա այի տանել։ Սակայն փրփրելու փոխարեն որոշեցի փորձել այլ գործելակերպ։ Այդ պատճառով էլ սկսեցի մտավորապես այսպես։ Պարոնդոու Ես լսեցի ձեր փաստարկները, սակայն չեմ կարողանում հավատալ, որ դուք որոշել եք մեկնել։ Առաջին տարին չէ, որ ես բնակարաններ եմ վարձով տալիս, և այդ ժամանակամիջոցում մի փոքր սովորել եմ ճանաչել մարդկանց։ Ինչ վերաբերում է ձեզ, ապա ես անմիջապես հասկացա, որ դուք խոսքի տեր մարդ եք։ Դա ինձ համար այնքան անվիճելի է, որ ես նույնիսկ պատրաստ եմ համարձակության դիմել։ Ահա թե ինչ եմ ցանկանում ձեզ առաջարկել։ Հետաձգեք ձեր մեկնումը մի քանի օրով եւ մեկ անգամ եւս մտածեք։ Եթե ինձ մոտ գաք միչեվ հաջորդ ամսվա 1-ը, երբ պետք է բնակարանի վարձը վճարեք եւ ասեք, որ առաջվա նաման ցանկանում եք մեկնել, ապա երաշխավորում եմ, որ ձեր որոշումը կհամարեմ վերջնական։ Ես կտամ իմ համաձայնությունը ձեր մեկնելու համար, իսկ ինքս կիմանամ, որ իմ դատողություններում սխալվել եմ։ Սակայն ես համոզված եմ, որ դուք ձեր խոսքի տերն եք եւ կկատարեք պայմանագրով ձեր վրա վերցված պարտավորությունները։ Վերջի վերջո մենք մարդ ենք, կամ կապիկ, եւ ընդրությունը սովորաբար կախված է հենց մեզնից։ Երբ այժմ հանգցալ Lord Northcliffe-ն իմացավ, որ լրագրերից մեկը զտեղել է այն լուսանկարը, որը ինքը չեր ցանկանա հրապարակված տեսնել, խմբագրին նամակ գրեց։ Բայց արդյոք նույնը հայտարարեց Խնդրում եմ մի հրաπαրեք այլևս իմ այդ լուսանկարը, այն ինձ դուր չի գալիս։ Ոչ։ Նա վկայակոչեց ավելի վَسեմ պատճառ։ Նա սկսեց հնարամ փնտրել հարգանքի եւ սիրո այն զգացման մեջ, որ մենք բոլորը ստացում ենք մեր մայրերի հանդեպ։ Նա գրեց. «Խնդրում եմ, այլևս մի տպագրեք այդ լուսանկարը, մորս այն դուր չի գալիս»։ Ջոն Ռ. Ռոքֆելլեր կրծերին դուր չեր գալիս որ ֆոտոթղթակիցներն ամբողջ ժամանակ նկարում էին երեխաներին եւ որոշեց դրան վերջ տալ։ Սակայն նա եւս օգտագործեց ավելի վեհ դրթապաճառներ։ Նա չհայտարարեց. Ես չեմ ցանկանում, որ դուք տպագրեք նրանց լուսանկարները։ Ոչ, նա դիմեց մեր բոլորի մեջ խորը տեղավորված զգացմանը, երեխաներին վտանգից պաշտպանելու ծգտմանը։ Նա գրեց. Դուք տղաներ, ինքներդ գիտեք ինչն ինչոց է։ Զեզնից ոմանք իրեն սեփական երեխաներն ունեն եւ գիտեք, որ երեխաներին օգուտ չի բերում ավելորդ հրճակը։ Երբ Cyrus Curtis-ը, mennahangից ճկա որ պատանին, սկսում է իր գլխապտույտ կարիերան, որը նրան դարձրեց միլիոնատեր, Saturday Evening <violininding> Post եւ Ladies' Home <warfare> Journal ամսագրերի սեփականատեր, երբ նա դեռ նոր էր սկսում իր կարիերան, միջոցներ ճույներ՝ մյուս հրատարակիչների նման բարձր հոնարներ վճարելու համար նա ի վիճակի չէր առաջնակար քերինակներին իր կողմը գրավել միայն դրամով այդ պատճառով էլ դիմում էր նրանց ավելի վեհ զգացմունքերին օրինակ նա կարողացավ նույնիսկ լուիզա մեյ օլքոլդին համոզել գրելու իր ամսագրի համար երբ վերջինս գտնվում էր парքի գագաթնակետին եւ նա դրան հասավ առաջարկելով 100 դոլարի չեկ ուղարկել ոչ թե գրողին այլ նրա անոնիմից այն բարեգործական հիմնարկությանը որին նա ամենից հաճախ էր նվիրատվություններ անում Բայց հենց այստեղ থেরահավատ մարդը կարող է ասել՝ «Օ՜, նման բաներս ազում են Նորթքլիֆին, Նորթքլիֆներին կամ էլ Գերզգայուն Վիպասանուհուն»։ Դա ինչ է որ։ Կուզենայի տեսնել, թե ինչպես կարող եք ազդել այն անուղղելի տիպերի վրա, որոնցից ես ստիպված եմ լինում ըստ հաշիվների դรามա ստանալ։ Հնարավոր է, որ դուք իրավացի եք։ Համընդհանուր միջոց չկա ոչ բոլոր տեսակի դեպքերի, ոչ էլ բոլոր մարդկանց համար։ Եթե դուք գոհ եք ձեր ներկայիս արդյունքներից, ապա ինչ կարիք կա որևէ բան փոխելու, իսկ եթե դժգոհ եք, ապա ինչու՞ չփորձեք։ Համենայն դեպս, ես կարծում եմ, որ իմ նախկին ունկնդիր Ջեմսը Թոմասի պատմած հետևյալ իրական դեպքի մասին կարդալով դուք բավականություն կստանաք։ Автомобиլային մի ֆիրմայի վեց հաճախորդներ հրաժարվում են սպասարկման համար իրենց ներկայացված հաշիվների դիմաց վճարել։ Նրանցից ոչ մեկը Հաշիվներն ամբողջությամբ չեր շղթում, բայց յուրաքանչյուրը ըտնում էր, որ որևէ կետ այնտեղ սխալ է գրանցված։ Ամեն դեպքում նրանք ստորագրությամբ հաստատեցին կատարված աշխատանքը։ Այդ պատճառով էլ ֆիրման չեր կասկածում իր արդարացիության մեջ եւ հայտարարեց այդ մասին։ Եվ դա նրա առաջին սխալն էր։ Ստորև թվարկվում են այն կայլերը, որ ձեռնարկեցին ֆիրմայի վարկային բաժնի աշխատագիտցները այդ ժամկետանց հաշիվների վճարումն ապահովելու համար։ Ինչ է կարծում Նրանք հաջողության հասան առաջին Նրանք այցելում էին հաճախորդներից յուրաքանչյուրին եւ ուղակի ասում, որ եկել են վաղուց ժամկետն անց հաշվի դիմաց դรามը ստանալու երկրորդ Նրանք բարձ հասկանում էին, որ ֆիրման Լիովին եւ Անարարկելի օրեն իրավացի է եւ հետեւաբար ինքը հաճախորդը Լիովին եւ Անարարկելի օրեն անիրավացի է երրորդ Նրանք ակնարկում էին, որ ֆիրման ավտոմեքենաներից այնքան բան է հասկանում որքան հաճախորդը երազում էլ չեր կարող տեսնել։ Ուրեմն ի՞նչի մասին կարող է այստեղ վիճել։ 4-րդ հետևանքը։ Նրանք վիճում էին։ Արդյոք նշված մեթոդներից թեկոս եւ մեկը համոզեց հաճախորդին վճարել հաշիվը։ Այս հարցին կարող եք ինքներդ պատասխանել։ Տարածայնության տվյալ փուլում վարկային բաժնի վարիչն արդեն պատրաստ էր հակառակորդի վրա գրակ բացելու օկնության կանչելով իրավաբանների մի ամբողջ ցունդ։ Երբ բարեբախտաբար գործն ընկավ գլխավոր տնորենի ձերքը։ Նա տերեկություններ հավաքեց պարտապանների մասին եւ բարձվեց, որ նրանք բոլորը ծովորաբար վճարել են հաշիվներն առանց ուշացման, նշանակում է, ինչ որ բան այնպես չի եղել։ Թույլը տրվել ինչ որ արմատական սխալ բարդքի գանձման ձևում։ Այդ ժամանակ գլխավոր տնորենը, Ջլը Թոմասին, կանչեց իր մոտ եւ հանձնարարեց այդ մարմն չընթարկվող հաշիվներով դรามը ստանալ։ Ահա թե ինչպեսի քայլեր ձեռնարկեց Թոմասը։ Առաջին՝ յուրաքանչյուր աշտապանի իմ այցելելու նպատակը՝ պատմում աշ Թոմասը։ Դարձյալ ժամկետը բավական անցած այդ հաշիվների վճարումներ, հաշիվներ, որոնց ճշմարտությանը մենք բոլորովին չենք կասկածում։ Սակայն ես այդ մասին չհիշատակեցի ոչ մի բառով։ Ես բացատրեցի, որ եկել եմ բարձելու թե ինչ եմ ապրել կամ ինչ եմ բաց թողել։ Երկրորդ հաջախորդին ողբերոշ կերպով հասկացրի, որ մինչև իրեն չլەسեմ, չեմ կարող ոչ մի կարծիք հայտնել։ Ես նկատեցի, որ ֆիրման անսղալականության հավանականություն ունի։ 3-րդ։ Ես ցույց տվեցի, որ հետաքրքրվում եմ միայն իր ավտոմեքենայով, եւ որ ինքը դրա մասին ավելի շատ բան գիտի, քան որևէ մեկ ուրիշը, որ ինքը այդ հարցում հեղինակություն է։ 4-րդ։ Ես հաջախորդին խոսելու հնարավորություն տվեցի։ Իսկ ինքս լսում էին նրան ցուսաբերելով այն ամբողջ հետաքրքրությունն ու կարեկցանքը, որոնց կարիքն աս զում էր եւ որոնց սպասում էր։ 5։ Վերջում, երբ հաճախորդն արդեն ընդունակ էր առողջ դատելու, ես շարադրեցի իմ գործը, հենվելով նրա արդարամտության վրա։ Դիմեցի ավելի բարձր դրդի պատճառների առաջին հերթին բացատրեցի ես։ Ուզում եմ, որ դուք իմանաք, որ ըստ իս Նույնպես այստեղ անբարիացկամություն է թույլ տրված։ Իմ աշխատակիցներից մեկը ձեզ անհարմար վիճակի մեջ է, է դրել, զայրացրել եւ զսծվեցրել է։ Այդ բիծի բան չպետք է տեղի ունենար։ Ես ցավում եմ պատահածի համար եւ որպես ֆիրմայի ներկայացուցիչ ներողություն եմ խնդրում։ Երբ ես ձեզնից լսեցի այդ պատմությունը, ինձ վրա անկախ իմ կողմից մեծ տպավորություն թողեցին ձեր անաչառությունն ու ինքնատիրապետումը։ Իսկ այժմ Քանի որ դուք արթարամիտ եւ զուսպ մարդ եք, ցանկանում եմ ձեզ խնդրել, որ ինձ համար մի բան անեք։ Դա այնպիսի գործ է, որ դուք կարող եք կատարել ամենից լավ, որովհետեւ դուք դրա մասին ավելի շատ ban գիտեք, քան ուրիշ որևէ մեկը։ Ահա ձes հաշիվը։ Ես գիտեմ, որ կարող եմ ձեզ լյովին վստահել։ Այդ պատճառով էլ ստուգեք այն ինքներդ, ինչպես եթե մեր ֆիրմայի ղեկավարը լինեիք։ Ես որոշել եմ հարցի լուծումը ցողնել ձեր հայեցողությանը ինչպես որ ասեք, այնպես էլ կլինի։ Ստուգեց արթյոքնա հաշիվը, իհարկե, եւ հաճույկով։ Հաշիվները վերաբերում էին 150-ից մինչեւ 400 դոլարի, բայց արթյոք հաճախորդները գործն իրենց օկտինջը որոշեցին, այո, նրանցից մեկն այդպես էլ վարվեց։ Նրանցից մեկը չցանկացավ ոչ մի ցենտ անգամ վճարել, վիճելի կետի դիմաց, բայց փոխարենը մնացածինգը որոշեցին ի օգուտ ֆիրմային։ Եվ ահա թե ինչն է հրաշալի։ Մոտակա երկու տարիների ընթացքում menk nor մեխանաների պատվերներ ենք ստացել այդ բոլոր վեց հոգուց։ Փորձնից սովորեցրեց, ասում է Թոմասը, որ եթե հաջախորդի մասին հնարավոր չէ ոչ մի տեղեկություն ստանալ, միակ վստահելի հիմքը, որին պետք է հենվել, դա վերջինիս անկեղծ ազնիվ արդարամիտ համարելն է եւ վստահություն հայտնելը, որ նա պատրաստ է սիրով ոճարել։ Այն ինչն պարտավոր է, եթե միայն համոզված է հաշվի ճշտության մեջ։ Այս միտքը կարելի է այլ կերպ ձևակերպել եւ թերևս ավելի հստակ։ Մարդիկ իրենք պարտաճանաչ են եւ զգտում են կատարել իրենց վրա վերցված պարտականությունները։ Այս կանոնից շեղումները համեմատաբար փոքրատիվ են, եւ ես համոզված եմ, որ նույնիսկ hardaxian հակում ունեցող մարդը շատ դեպքերում դրական վերաբերմունք կդրսեւորի, եթե զգա, որ իրեն համարում եք ազնիվ, բարիաց կամ եւ արդարամիտ։ Այսպիսով, եթե ցանկանում եք հակել մարդկանց ծայր դեսակետին, ամենալավն ընդհանրապես 10-րդ կանոնի կատարումն է։ Կոչ արեք ավելի ազնիվ մղումների։ Գլուխ 11-րդ։ Այդպես են վարվում կինոյում եւ ռադիոյում։ Իսկ ինչու՞ չեք դուք էլ այդպես վարվում։ Մի քանի տարի առաջ Philadelphia Evening Bulletin լրագիրը դարձավ ճարամիտ զրբարտչական կոմպանիայի օբյեկտ արածվում էին նրան արատավորող լուրեր ռեկլամ պատվիրողներին ասում էին որ այդ լրագրում çapazants շատ են հայտարարությունները եւ çapazants քիչ նորությունները որ նայելevs չի գրավում ընթերցողերին պահանջվում էր անհապաղ միջոցներ ձեռք առնել անհրաժեշտ էր բամբասանքներին վերջ տալ բայց ինչպես ահա թե ինչպես այտարվեց Հմբագրական խորուրդը մի պատահական օրվա լրագրերի հեշտական համարներից կտրեց բոլոր բաժիններին վերաբերող ամբողջ տեքստային նյութը, դասակարքեց այն եւ հարապարակեց գրքի տեսքով։ Գիրքն անվանեցին Մեկ օր։ Այն ուներ 307 էջ, ainքան որքան ունի 2 դոլարանոց գիրքը։ Սակայն լրագրում այդ բոլոր տեղեկությունները, հոդվածները, ակնարկները եւ մնացած գրական նյութը տպագրվել էին մեկ համարում որը վաճառվում էր ոչ թե 2 դոլարով, այլ 2 ցենտով։ Այդ գրքի լույսընծայումը վար գերբով ծույց տվեց, որը տվյալ լրագիրը պատোনակում է ընթերցանության համար հսկայածավալ հետաքրքիր յութ։ Այն փաստերը մատուցում էր ավելի աշխուր, հետաքրքիր եւ մatcheli ձևով, քան այդ կարելի էր անել անհամար քանակության թվերի եւ პარզապես պատմելու միջոցով։ Կարդացեք Քենեթ Գուդի եւ Ջեն Քաումփվանի Ռեկլամի արվեստը բիզնեսում գիրքը, եւ ձեր արժեքը բացվի մի հրապուրիչ պատկեր։ Դուք կտեսնեք ռեկլամի վարպետներին աշխատանքի պահին, կտեսնեք թե ինչպես են նրանք նպաստում դรามարկղի լծվելուն։ Գրքում նկարագրվում է, թե ինչպես Electrolux ֆիրմայի խանութում Սառնարանի բաժնի վաճառողները գնորդի ականջի մոտ աննկատ կերպով լուծկի են վարում, որը պիսի վերջինս ինքը կարողանա համոզվել, որ իրեն սառնարաններն աշխատում են անաղմուկ ինչպիսի վայելուճ տեսք կունենակ, եթե Sirius Robak ֆիրմայից գնենք Anna Sorzeni ստորագրությամբ գլխարկ, որի գինը ֆիրմայի կատալոգում նշված է 1$ 95 կենտ, որ ըստ George U ալբոմի, այն ばնից հետո, երբ խանութի ցուցափեղկում շարժվող ռեկլամը անջատվում է, այցելուների քանակը նվազում է 80%-ով, թե ինչպես է Persi UIT գիրքը արժեթղթեր վաճառող մայցելուներին ցույց տալով արժեթղթերի 2 ցուցակ որոնցից յուրաքանչյուրը 5 տարի առաջ գնահատվում էր 1000 դոլար։ Նա այցելուներին հարցնում է, թե որ ցուցակի արժեթղթերից կցանկանային ձեռք բերել։ 1 2 պատրաստ է։ Ներկայիս շուկայական գները ցույց են տալիս, որ բartzրեն գնահատվում մի ցուցակում թվարկված արժեթղթերը։ Իհարկե, նրա սեփական օկտվելով գնորդների հետաքրքրությունից, նրան հաջողվում է գրավել նրանց ուշադրությունը։ Թե ինչպես Միկի Մաուսը կարողացավ սողոսկել հանրագիտարանը Եվ թե ինչպես խաղալիկների վրա գրված նրա անունը ཕրկեց ֆաբրիկային սննկացումից, թե ինչպես իստերներլայն օթանավային ընկերությունը ամբողջ հավաքում մայթին ցուցափեղկի մոտ, որտեղ ցուցադրված է դուդլաս ուղերթային ինքնաթիռներից մեկի իսկական սարկատախտակը, թե ինչպես է հարի Ալեքսանդրը Խաջալերուն՝ ի շրջիկ գործակալներին, սեփական արտադրանքի եւ մրցակցի արտադրանքի միջև բրընցկամարտի Երևակայական մրցախաղի ռադիոռեպորտաժի միջոցով։ Թե ինչպես է լուսարձակի ճառագայթը պատահաբար լուսավորում հրաշակերենի խանութի ցուցափեղկը եւ նրա ապրանքների վաճառքը կրկնակի ավելանում է։ Թե ինչպես է ավտոմոբիլային Chrysler ֆիրման իր մեքենաների վրա փղեր կանգնեցնում արտադրանքի ամրությունն ապացուցելու համար։ Նյու Յորքի համալսարանից Ռիչարդ Բորդենը եւ Ալվին Բուսեն վերլուծեցին առևտրական գործակալների հետ անցկացրած 15000 հարցազրույցից։ Նրանք գրեցին Ինչպես հartifactId վիճաբանության մեջ գիրքը, իսկ հետո նույն այդ գաղափարները շարադրեցին վաճառելու վարպետության վեց սկզբունքները դասախոսության մեջ։ Այնուհետև այդ դասախոսությունն էկրանավորեցին։ Ֆիլմը ցուցադրվեց հարյուրավոր խոշոր կորպորացիաներում վաճառքով զբաղվող գործակալներին։ Հերինակները ոչ միայն բացատրում էին իրենց հետազոտությունների հիմն առ սահմանված սկզբունքները, այլ նաև ներկայացնում էին դրանք parzapes տեսարաններ։ Նրանք խոսքուկ ռիվե էին վարում լասարանի ներկայությամբ, ցույց տալով, թե ինչպես պետք է վաճառել եւ ինչպես պետք չէ։ Մեծ դարաշրջանը վար տպավորությունների դարաշրջան է։ Բավական չէ պարզապես հաստատել ճշմարտությունը։ Ճշմարտությունն անհրաժեշտ է դարձնել աշխույժ, հետաքրքիր, դրամատիկ։ Դուք պետք է սովորեք օգտվել շահութաբեր ռեկլամից։ Այդպես են վարվում կինոյում, այդպես են վարվում ռադիոյում։ Դուք իևս պետք է ողջ վեկ եթե ցանկանում եք Ձեր վրա ուշադրություն հրավիրել։ Ցուցափեղկեր ձևավորող մասնագետները գիտեն ցուցադրման եւ թատերականացման անդերթվելի ազդեցությունը։ Օրինակ, Արնետների նորտեսակի թույն արտադրողները խանութներին մատակարարեցին ցուցափեղկերի ձևավորման կոմպլեկտներ, որոնց մեջ երկու կենթանի արնետ կար։ Այդ շափատ, երբ ցուցադրում էին արնետներին, խանութների հասույթը 5 անգամ ավելացավ։ James B. Boynton-ը Ամերիկյան Ուելքի ամսագրի աշխատակիցը պետք է մանրամասն հաշվետվություն ներկայացներ շուկայի վիճակի մասին։ Նրա գնորդ ֆիրման բոլորովին վերջերս անցեր կոլդեգրիմի առավել հայտնի մագնիշների տարածվածության մանրամասների ուսումնասիրության վրա։ Այդ ուսումնասիրության բացահայտված տվյալներն անհապաղ պահանջվեցին, քանի որ ցանկել էր այդ արտադրանքի գնի անկման վտանգը։ Boynton-ը գնորթի ռեկլամով զբաղվող խոշորագույն եւ հեղինակավոր մասնագետներից մեկներ։ Եվ հենց առաջին անգամ Boynton-ը անհաջողություն գրեց։ Երբ առաջին անգամ գնացի նրա մոտ, խոստովանում է Boynton-ը. Ես զգացի, որ ինձ շեղում են ուսumnասիրության ընթացքում կիրառված եղանակների վերաբերող ավելորտ վիճաբանության մեջ եւ ներքաշում են իրենց անվնաս համարվող խոսակցությունների մեջ։ Եվ նա էր վիճում, եւ ես նա ինձ ասաց, որ սխալվում եմ, իսկ ես փորձում եի ապացուցել, որ իրավացի եմ։ Վերջապես իգոհունակությունից ես կարողացա հաղթել, բայց իմ ժամանակը սպառվեց, զրույցն ավարտվեց, իսկ ես դռևս ոչնչի չի հասել։ Իմ հաջորդ այցելության ժամանակ որոշեցի գործել առանց ագյուսակների եւ թվային հաշվարարություն։ Գալով այդ մարդու մոտ ես տպավորիչ կերպով մatuցեցի փաստերը։ Երբ ներս մտա, ն հերրախոսով զրուցում էր։ Չսпасելով, որ նա վերջացնի, բացեցի ճամբրուկը եւ նրա դրասեղանի վրա դրեցի 콜դերկմենի 32 անոթներից բաղկացած մարդկոցը։ Բոլոր մագնիշները նրան ցանոթ էին։ Դրանք նրա մրցակիցների արտադրանքի նմուշներն էին։ Յուրաքանչյուր անոթի վրա փոքրիկ պիտակ էր փակցված, որի վրա հանդրագումարի էին ելված արևտրական վերլուծության արդյունքները։ Եվ յուրաքանչյուր պիտակ Համառոտ եւ գունեղ կերպով ներկայացնում էր արտադրանքի պատմությունը։ Իսկ ինչ եղավ հետո։ Այնուհետև այլևս այլև ոչ մի վիճաբանություն չեղավ։ Տերը ունեցավ ինչ որ նոր, ինչ որ մի բոլորովին այլ բան։ Նա վերցրեց սկզբում քոլթերկմենի 1 անոթ, այնուհետև 1 ուրիշը եւ սկսեց կարդալ պիտակները։ Սկսվեց բարեկամական զրույց նա լրացուցիչ հարցեր տվեց որոնք վկայում էին իր խոր հետաքրքրասիրության մասին սկզբում նա ինձ տվել էր միայն 10 րոպե ժամանակ 파ստերը շալադրելու համար բայց անցան այդ 10 րոպեները հետո 20 40 ի վերջո 1 ժամ իսկ մեր զույցը դեռ շարունակվում էր ես այս անգամ էլ եի ^{*} բերել նույն 파ստերը ինչ որ անցյալ անգամ սակայն այժմ ես դիմեցի դրանց <th> թաթերականացմանը նյութի տպավորիչ մատուցմանը Եվ տարբերությունը եղավ հսկայական։ Այսպիսով, եթե ցանկանում եք մարդկանց հակել ձեր տեսակետին, կատարեք 11-րդ կանոնը։ Թաթերականացրեք ձեր գաղափարները, մատուցեք դրանք տպավորիչ ձևով։ Գլուխ 12-րդ։ Եթե ուրիշ ոչինչ չի ազդում, փորձեք սա։ Չարլզ Շվաբին պատկանող գործարանում մի արտադրամասի պետ կար, որի բանվորները հերթափոխային առաջադրանքները չէին կատարում։ Ինչպես կարող է պատահել հարցրեց շվաբը, որ ձեր նման գործարարը մար մարդնի վիճակի չի հասնելու առաջադրանքների կատարմանը։ Չգիտեմ, պատասխանաց ինժիները։ Ես համոզել եմ բանվորներին, շտապեցրել, հայհոյել, զայրացել եմ նրանց վրա, նզովել նրանց եւ սպառնացել աշխատանքից հեռացնել։ Բայց այդ ամենն ապարդյուն է։ Նրանք պարզապես չեն ցանկանում աշխատել ինչպես որ պետք է։ Զրույցը տեղի ունենում օրվա վերջում հենց гезգիշերային հերթափոխից առաջ։ «Մի կտոր կավիճ տվեք ինձ», - ասաց շվաբը։ Այնուհետև շրջվելով դեպի կողքի բանվորը հարցրեց. «Որքան զուլված կը տเวล այսօր ձեր հերթափոխը»։ «6»։ Այլևս ոչ մի բան չասելով շվաբը կավիճով հատակին մի մեծ 6 գրեց եւ հրացավ։ Երբ 기շերային հերթափոխի բանվորները եկան, տեսան 6 թիվը և հարցրին թե այդ ինչ է նշանակում։ Այսօր եկել էր ինքը տնորենը։ Պատասխանաց ցերեկային հերթափոխի բանվորը։ Հետաքրքրվեց թե որքան զուլված կենք տվել, ասացինք 6։ Նա կավիճով գրեց հտակին։ Հաջորդ առավոտյան շվաբա կրկին անցավ զուլման արտադրամաս։ Գիշերային հերթափոխը ջնջել էր 6 թիվը և փոխարինել էր այն մեծ 7 թով։ Ցերեկային հերթափոխի բանվորները գալով տեշան հտակին կավիճով նկարված մեծ 7-ը Ուրեմն այդպես։ Նշանակում է 기շրան հերթափողն իրենց ցերեկայինից լավ է համարում։ Դե լավ, նրանք 기շրան հերթափողին ցույց կտան։ Նրանք երrandnդով գործի կը բան, իսկ երեկոյան հեռանալիս մի հսկայական հըպարդ 10 նկարեցին հատակին։ Աշխատանքի տեմպը սկսեց աճել։ Շուտով այդ հետ մնացող արտադրամասն առաջ ցançավ ղորզարանի մնացած բոլոր արտադրամասերից իր արտադրողականությամբ։ Սկզբունքը խոսքը տանք Չարլզ Շվաբին։ Որևէ գործ անել տալու լավագույն միջոցը, ասում է շվաբը, մրցակցության խրախուսելն է։ Ես նկատի ունեմ ոչ թե ստոր շահադիտական մրցակցությունը, այլ գերազանցության հասնելու ձգտումը։ Իրառել գերազանցության հասնելու ձգտումը, Մարտա Հարավերը, ձեռնոց նետելու ցանկությունը։ Սրանք հոգով ու շեղ մարդկանց վրա ազդելու անսխալ միջոցներ են։ Եթե Թեոդոր Ռուսเวลտին Մարտա Հարավեր չնեթեին,

Ասպասելի օրը Ռուզเวลտի կողմը շրջվելով նա հնչեց զայնով ասաց Մի թե Սան Խուանի բարձրունքի հերոսը վախկոտ է Ռուզเวลտը շարունակեց պայքարը իսկ մնացյալը պատմության սեփականությունն է այդ մարտահրավերը ոչ միայն փոխեց նրա կյանքը այլև իրական ազդեցություն գործեց մեր երկրի պատմության վրա Չարլզ Շվաբը գիտեր թե ինչպիսի հսկայական ուժ ունի մարտահրավերը դա հայտնի էր նրա Բոսփլատին եւ Էլ Սմիթին Նյու Յորքի նահանգապետ եղած ժամանակ 엘 Սմիթը ստիպված եղավ բախվելու նույնիսիми քտրի հետ։ Դեվի Սայլենդից արևմուտք գտնվող ամենավատահամբավ 55 բանդն այդ ժամանակ պետチュն էր։ Բանդի պատերից ամենտեսակ բամբասանկներ եւ սոսկալիլուրեր էին տարածվում։ Սմիթին անհրաժեշտ էր ուժեղ մարդ, որնի վիճակի լիներ կառավարել 55-ը։ Երկաթյա մարդ։ Բայց որտեղից կարելի էր այդպիսի մարդ գտնել։ Սմիթը Նյուհեմպտոնից իր մոտ կանչեց Լուիս Լուեսին։ Ինչ էք մտածում Սինքսինգի պետը դառնալու մասին։ Հարցրեց նա, երբ վերջինս ներկայացավ իրեն։ Այնտեղ փորձառու մարդ է պետք։ Լուեսը կործրեց խոսելու ունտունակությունը։ Նա հասկանում է Սինքսինգում իձ նշանակման հետ կապված վտանգը։ Այդ նշանակումը կրում է խաղակական բնույթ եւ կախված է խաղակական իրադրության անկայունուց։ Պետերը գալիս գնում էին։ Նրանցից մեկը դիմացավ ընտանենը 3 շափած։ Ինքը պետք է մտածեր իր կարիերայի մասին։ Արժե էր արդյոք փորձության գնալ։ Եվ այդ ժամանակ Սմիթը նկատելով նրա երկմտանքը, հենվեց աթորիթիկնակին, ճպտաց եւ ասաց. Երիտասարդ, վախենալու համար ես ձեզ չեմ կշտամբում։ Դա վտանգավոր աշխատանք է։ Պետք է ուժեղ մարդ լինել հանձնառնելու եւ դիմանալու համար։ Ինչպես տեսնում եք, Սմիթը Մարտա Հրավերն ետեց։ Աինպես չէ՞, Լուեսի սրտովներ այդպիսի գործի ձեռնամուխ լինելու գաղափարը, որտեղ պահանջվում էր ուժեղ մարդ։ Եվ նա ընդունեց այդ նշանակումը, եւ մնաց իր աշտոնում։ ԸնթForegroundColor ոչ թե parzapes մնաց, այլ դարձավ բանդի ամենանշանավոր պետը, որը իսին երբևէ գոյություն է ունեցել։ Նրա 20000 տարի սինքսինգում գիրքը վաճառվեց 100 հազարավոր օրինակներով։ Նա ելույթեր ունենում ռադիոյով։ Բանտային կյանքի մասին նրա պատմությունները 10 կինոֆիլմերի համար նյութեր են տվել։ Իսկ հանցագործների մարդկայնացման մեթոդները հրաշքներ էին գործում եւ վերափոխեցին բանտային ռեֆորմը։ Ես երբեք չեմ տեսել, ասում է Harvis-ը Firestone-ը, նշանավոր Firestone Tyre and Rubber Company-ի ֆիրմայի հիմնադիրը, որ միայն այն այնպիսի խղճանի օկնությամբ, ինչպիսին աշխատаվարծն է, հաջողվեր ընտրել կամ պահել որակյալ կadrերի։ Ես կարծում եմ, որ կարևորը խաղային ճահն է։ Հատկապես այտ է սիրում յուրաքանչյուր ոգ, ով ցանկանում է առաջադիմել։ Ինքնադրսևորման, հնարավորություն, սեփական արժեքը ցույց տալու, գերազանցության հասնելու, հաղթելու հնարավորություն։ Ահա թե ինչու են այդքան մեծ ճյուղավորտավորություն վայելում բազմապիսի մրցումները, քայլելու, ճչալու, կարգանդակուտելու։ Իհայտ է գալիս ցանկություն հասնելու գերազանցության ցանկություն զգալու սեփական նշանակալիությունը այսպես ով եթե ցանկանում է հոգով ուժեղ եւ համարցակ մարդ ակել ձեր տեսակետին կատարեք 12-րդ կանոնը մարտահրավեր դետեք դիպեք զգայուն թելերին ամփոփում 12 կանոն որոնց կատարումը թույլ է տալիս մարդ կանց հակել ձեր տեսակետին կանոն առաջին վեճում հաղթելու միակ միջոցը նրանից հուսափելն է կանոն երկրորդ հարգանքով վերաբերվեք ձեր զրուցակցի կարծիքներին երբեք մարտուն մի ասեք որ նա իրավացի չէ կանոն երրորդ եթե իրավացի չեք ընդունեք արակ եւ վճռականորեն կանոն չորրորդ ամենասկզբից հավատարիմ մնացեք բարեկամական տոնին կանոն հինգերորդ ստիպեք ձեր զրուցակցին անմիջապես պատասխանել այո կանոն 6-րդ թող ավելի շատ ձեր զրուցակիցը խոսի կանոն 7-րդ ձեր զրուցակիցը կարծի որ տվյալ միտքը պատկանում է իրեն կանոն 8-րդ անկեղծորեն ճանացեք իրերին նael ձեր զրուցակցի տեսակետից կանոն 9-րդ Կாரեք ցանկով վերաբերվեք ուրիշների մտքերին եւ ցանկություններին։ Կանոն 10։ Քոչարեք ավելի ազնիվ մղումների։ Կանոն 11։ Թաթերականացրեք ձեր գաղափարները, մատուցեք տպավորիչ ձևով։ Կանոն 12։ Մարտահրավեր նետեք, դիպեք զգայուն թելերին։